that's Armenian reality. I mean, but we have to start, I guess. Բարի լույս հարգելի գործընկերներ, հարգելի պարոն փոխնախազարար, հարգելի պարոն մշտական ներկայացուցիչ, հարգելի պարոն Պետրոսյան, Պողոսյան ներողություն։ Թույլ տվեք սկսել մեր այսօրվա միջոցառումը, որը նվիրված է Հայաստանում ժողովրդագրական հարցերին, եւ որի ընթացքում մենք ունենանք 5 հետազոտություն ներկայացվելիք հասարակությանը, որի այս միջոցառման նպատակն էր փորձել ակտիվացնել գիտական միտքը ժողովրդագրական հարցերի վերաբերյալ եւ փորձել հիմքեր ստեղծել, որոնց վրա հետո կստեղծվեն քաղաքականություններ, որոնցով փորձենք մեղմել այն իրավիճակը, որ տեղի ունենում, Հայաստանում ժողովրդագրական տեսակետից։ Առանց երկարացնելու թույլ տվեք խոսքը փոխանցել սոցիալ նախարարության առաջի փոխնախարար պարոն Արայիկ Պետրոսյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնակ, հարգելի պարոն Բրեդլի, ողջունում եմ բոլորիդ համաժողովի կապակցությամբ, ուզում եմ նաեւ փոխանցել նախարար պարոն Ասատրյանի ողջույնները, նա պետք է ներկա լիներ այսօրվա հանդիպմանը, բայց քանի որ համապետական միջոցառում ունենք եւ կառավարության նիստեր, ինձ խնդրեց, որպեսզի ես իր ողջույնները փոխանցեմ բոլորիդ։ Միաժամանակ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր նախաձեռնել եւ կազմակերպել են այս միջոցառումը, մասնավորապես UNFPA-ի մեր գործընկերներին եւ միջոցառման կազմակերպման եւ ընդհանրապես Հայաստանում ժողովրդական հիմնախնդիրների, մարտահրավերների բացահայտման, վերհանման եւ նաեւ այս տարիների ընթացքում մեր կողքին լինելու ու մեզ հետեւողականորեն աջակցելու համար։ Ժողովրդագրական հիմնախնդիրները, ժողովրդագրական մարտահրավերները ցանկացած հասարակության, ցանկացած պետության մշտական ուղեգիծն են բոլոր ժամանակներում, անկախ այդ պետությունների տարածքների չափերից, նրանց աշխարհագրական դիրքից, տնտեսական զարգացածության աստիճանից, ուղղակի յուրաքանչյուր պետություն ունի իր առավել հատուկ ընդգծված ժողովրդագրական խնդիրները, որոնք կարող են տարբեր ժամանակներում փոփոխությունների ենթարկվել։ Իսկ այնպիսի կարևորագույն ժողովրդագրական ցուցանիշ կամ ինդիկատոր, ինչպիսին ծնելիությունն է, այսօր դարձել է ողջ քաղաքակիրթ աշխարհի, մասնավորապես զարգացած Եվրոպայի, նաև այլ զարգացած երկրների համար լուրջ գլխացավանք եւ լուրջ հիմնախնդիր։ Դժբախտաբար Հայաստանի Հանրապետությունը եւս անմասն չի մնացել այս ժողովրդագրական հիմնախնդիրներից, ասեմ ավելին մի շարք երևույթներ, մասնավորապես երկրաշարժը իր աղետալի հետևանքներով, խորհրդային երկրի փլուզումը, որը բերեց տնտեսական կապերի քայքայում, բերեց տնտեսության աննախադեպ անկում, բերեց աշխատատեղերի կրճատում, գործազրկություն, առաջացրեց միգրացիոն մեծ հոսքեր, պատերազմը իր հետևանքներով 20 տարուց ավելի ձգձգվող շրջափակումը Հայաստանի համար առավելապես եւ նաեւ այս տարիների ընթացքում պարբերական ճգնաժամերը առավել սրեցին մի շարք ժողովրդագրական խնդիրներ, մասնավորապես այսօր Հայաստանում այն աղքատությունը 35% եւ ավելի է գնահատվում, այսօր Հայաստանում բավականին մեծ տոկոս է կազմում գործազրկությունը,
դեռևս շարունակվում է միգրացիոն հոսքերը, որը ոչ մի կերպ դեռևս հնարավոր չէ կարգավորել ամբողջովին, ունենք տարածքային համաչափ զարգացման լրջագույն խնդիր, ունենք առողջության հետ կապված, առողջության վերականգնման հետ կապված խնդիրներ եւ նաեւ ամենակարևոր ցուցանիշը, որին նորից ես անդրադառնամ, ծնելիության գործակիցը, որ Հայաստանում այսօր 1.5 գործակցով է չափվում, որը բավականին ցածր գործակից է եւ չի ապահովում նույնիսկ պարզ վերարտադրության համար անհրաժեշտ ցուցանիշը։ Ասեմ, որ կառավարության եւ պետության կողմից շատ լավ գիտակցվում են այս խնդիրների ամբողջ բարդությունը եւ պատահական չէ, որ վերջին տարիներին կառավարությունը ձեռնամուխ է եղել ժողովրդագրական խնդիրների լուծման առավել լուրջ, առավել համակարգված, համալիր ամբողջական լուծումներին։ Գիտեք, ընդունված է համապատասխան ռազմավարություն ժողովրդագրության կարգավորման ոլորտում միջոցառումների ծրագիր, յուրաքանչյուր տարի մշակվում է տարեկան ծրագիր եւ ներկայացվում կառավարության հաստատմանը, անհրաժեշտ հնարավոր միջոցներ են ներդրվում։ Միաժամանակ կառավարության վերջին ծրագիր 13-17 թվականի հեռանկարային զարգացման ծրագրում ընդգծված երևում են այն շեշտադրումները, որոնք ուղղված են վերնշված խնդիրների հաղթահարմանը կամ մասնակի լուծմանը։ Ասեմ, որ որպես նաև հեռանկարային զարգացման ոլորտում հեռանկարային զարգացման ծրագիր, միջին ժամկետ զարգացման ծրագիր, վերջերս որոշում կայացվեց ստեղծել միջգերատեսչական հանձնաժողով ժողովրդագրական խնդիրների հարցով զբաղվող, որը պետք է մշակի ազգային ծրագիր։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս այն մոտեցումը վերաբերմունքը, որը կառավարության կողմից ցուցաբերվում է ոլորտին։ Ասեմ, որ ինքը բարդ երևույթ է, ինքը շատ ջանքեր պահանջող երևույթ է, ողջ հասարակության ուժերի մոբիլիզացիա է պահանջում, հետևողականություն եւ նաեւ նպատակասլացություն է պահանջում։ Ուստի մենք բոլոր հնարավոր միջոցները, բոլոր հնարավոր գործիքները փորձում ենք օգտագործել այս խնդիրների լուծման առումով։ Այս առումով ես կուզեի նաև կարևորել այսօրվա միջոցառումը, որովհետև այն ինչ որ մենք փորձում ենք անել գործնական ոլորտում, անհրաժեշտ է նաև դրանք ամրապնդել տեսական, լուրջ, գիտական, հետազոտական, վերլուծական աշխատանքներով։ Մեզ անհրաժեշտ է հստակ պատկեր ունենալ, կարողանալ ճիշտ կշռել, գնահատել իրավիճակը, որպեսզի կարողանանք համարժեք գործողություններ, ճիշտ գործողություններ իրականացնել տվյալ ոլորտում։ Այս առումով ես մեկ անգամ եւս ուզում եմ UNFPA-ին եւ նաեւ այն կազմակերպություններին, որոնք մեզ օժանդակել են այս ուղղությամբ տեսական, նաեւ գիտական վերլուծական աշխատանքներով եւ նյութերով այսօրվա այս միջոցառումը այս առումով ես կրկնակի կարևորում եմ, հուսով եմ, որ հնչեցվող զեկույցները մեզ նաև հարուստ կտան առաջիկայում մեր քաղաքականության նաև մշակման, մեր ազգային ծրագրի մշակման ուղղությամբ եւ եթե չչափազանցնենք ազգային ծրագրի մշակման որպես ելակետային մեկնարկային քայլ համարենք այսօրվա մեր միջոցառումը եւ այստեղից ստացվող նյութերը նաեւ քննարկումների արդյունքում ստացվող նյութերը նաեւ մենք փորձենք օգտագործել առաջիկայում ազգային ծրագրի մշակման ընթացքում։ Մեկ անգամ եւս ողջունում եմ բոլոր մասնակիցներին, ցանկանում եմ շատ հետաքրքիր, արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, հաջորդը խոսքը սիրով փոխանցում եմ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական ներկայացուցիչ պարոն Բրեդլի Բուսետոին։ Barav says, good morning, everyone. Thank you very much, and greetings to the distinguished First Deputy Minister, also to the Member of Parliament. Thanks also to the head of UNFPA.
distinguished guests, representatives from academia. I'm extremely pleased on the behalf of the United Nations to welcome you here to this extremely important and timely conference. Armenia is now facing serious demographic challenges, including low fertility rate, large-scale outward migration, and rapid population aging. Moreover, the high level of infertility, especially preventable infertility, and the shameful practice of prenatal sex selection add more pressure to the stability of the country and leads to a declining population. This rightfully raises concerns among society at large and the Armenian government. However, it's also the concern of the international community. We all live in one world where the well-being of all nations matters. Through especially the UNFPA, the United Nations has been supporting the government for a long time on a lot of these issues. And I think finding answers to these challenges is absolutely vital for the future of the country. In my view, there's nothing more important, there's no more important challenge to the country. And in fact, when people from within and from without Armenia ask me, well, Bradley, why is the United Nations really still working in Armenia? It's becoming more and more prosperous. It's been a while now that the UN has been working in the country. I point to these issues, these demographic challenges, and especially outward migration, which really reflects deep structural problems that are complicated to address, but that we must address. So I will be really short, but I just want to say that I wish you a really rewarding conference, and I hope that this conference, as the First Deputy Minister said, it is really a springboard for all of us to help find solutions to these challenges. And we stand by the government to work with the government and with all of civil society to find solutions to these problems. So best of luck, and thank you all for being here. Thank you, Bradley. Եվ խոսքը փոխանցեմ սիրով պարոն Թևյան Պողոսյանին, ազգային ժողովի պատգամավոր, որը նաև ուզում եմ հատուկ նշել ունեցել է շատ կարևոր դեր այսօրվա մեր կոնֆերանսը կազմակերպելու ընթացքում։ Խնդրեմ պարոն Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն Հարապետյան։ Թույլ տվեք ես նույնպես ողջունեմ այսօրվա միջոցառումը, հատկապես կազմակերպիչներին եւ աշխատանք եւ սոցիալական հարցերով նախարարությանը, ՄԱԳ-ի բնակչության հիմնադրամին եւ նաեւ միասին ես կցանկանայի ողջունել իմ լավ գործընկեր Վահան Կոլոլյանին, ով այստեղ նստած է եւ միասին մոտ 1.5 տարի ընթացքում փորձել ենք ձեռնարկել մի հետազոտություն, որը լինի այլընտրանքային գաղափարով հետազոտություն, նվիրված հատկապես միգրացիոն խնդիրների եւ ամենասկզբից մի անգամից ուզում եմ ասեմ, որ այս միջոցառումը ունի մեծ յուրահատկություն։ Այդ յուրահատկությունը այն է, որ միգրացիայի եւ ծնելության մասին խնդիրները մենք փորձում ենք միասին քննարկենք, որը շատ կարևոր գաղափար է, որտեղ միջ այդ մենք միշտ առանձին էինք այդ հարցերին դիտարկում եւ հիմա կա գիտակցություն, որ դրանք շատ փոխկապակցված հարցեր են եւ անպայման պետք է ուշադրությունը եւ բոլոր խնդիրների լուծումները կարողանանք այդ երկու հարցերը իրար հետ միասին կապելով գտնել։ Ամենասկզբից պետք է նաև նշել մի շատ կարևոր գաղափար, ինչպես նաև պարոն Պետրոսյանը ասեց, որ ցանկացած զարգացման ծրագրերի շրջանակում, որը մեր երկրում պետք է մշակվեն, մի կարևոր խնդիր պետք է դրվի առանցքում, դա մարդն է հատկապես իր որակական գաղափարով։ Բոլոր շուկաներն են այսօր կապված այդ որակական գաղափարների համար, եւ կարելի է միանգամից ասել, թե որտեղի շուկաներն են հաղթող, որտեղ որ մարդիկ իրենց կարողանում են ինքնա նպատակին հասցնելու, կարողանալ գալու եւ այն խնդիրները, որոնք իրենց համար իրենք դրել են, բոլորը իրագործելու, այդ ինքնաիրագործման գաղափարով մշակված շուկան, որը թույլ է տալիս մարդուն զարգացնելու եւ իր որակական հատկանիշները ցուցաբերելու, իսկապես այն շուկաներն են, որոնք այսօրվա դրությամբ հաղթում են։ Կարելի է ուղղակի հասարակ ձևով մի հատ փոքրիկ դիտարկում անել եւ տեսնել, թե որտեղ են օրինակ ինտերնետային ցանցում ավելի ակտիվ մարդիկ քննարկումներ անում, կամ ուղղակի վերցնենք, ասենք երկրագնդի վրա գիշերվա պատկերը նայենք եւ արդեն այն լուսային ցանցից, որ կարելի է տեսնել, կարելի է հասկանալ, թե որ շուկաներն են ավելի մրցունակ, որ շուկաներն են թույլ տալիս մարդու զարգացման համար ինքնա այդ
իրագործման հնարավորությունները եւ դրանով բնականաբար կլինի ընկալում, թե որտեղ են ուղղված միգրացիոն գործընթացները, թե ինչպիսի երկիր մենք պետք է կարողանանք կառուցենք, շատ կախված է նրանից, թե արդյոք մենք կարողանանք իրավիճակ ձևավորենք, որտեղ մարդիկ ցանկանան ոչ թե մեկնեն, այլ անպայման վերադառնան եւ փորձեն այստեղ իրենց կյանքը դասավորեն։ Եվ այս հարցը շատ կարևորվում է նաեւ, թե ինչպիսի ընկալում կա նաեւ անվտանգության իմաստով։ Այսօրվա դրությամբ շատ ժամանակ մարդիկ խոսում են, որ անվտանգությունը դա ուղիղ կապ ունի քանակի հետ, հա, բայց իրականության գաղափարը այն է, որ այսօրվա դրությամբ ոչ թե քանակով է պայմանավորված անվտանգության առջև մարտահրավերներին դիմակայելը, այլ շատ ժամանակ այն հարաբերություններով, որտեղ բնակչությունը կամ մարդիկ կարողանում են իրար հանդեպ ունենան վստահություն։ Այն ազգերը, որոնք ունակ են շատ արագ գիտելիքներով ձեռք բերել ինչպես սեփական, այնպես էլ ինչի ոչ օտար, այդպես ասենք նաև գիտելիքների պաշարով անվտանգությանը դիմակայելու ունակություններ, որտեղ պատրաստ են շատ արագ սովորեն եւ այդ լավագույն սովորածը կարողանան իրագործեն իրենց հենց երկրի արարման համար։ Այդ իմաստով մենք այսօրվա դրությամբ ինձ թվում է մի կարևոր գիտակցում պետք է մեր մոտ զարգացնենք, որը ես կանվանեի մենքի զգացումը, որ մենք պետք է կարողանանք իսկապես այստեղ այնպիսի իրավիճակ ձևավորենք, որտեղ բոլոր հայերը այդ մենք գաղափարը կարողանան ընկալեն եւ փորձեն այստեղ իրենց զարգացումը բերելու, որ այստեղ ենք, որտեղ մենք ենք, այստեղ ենք, որտեղ մենք ինքներս լավագույնս ինքնա իրագործվենք եւ այստեղ ենք, որտեղ մենք իսկապես երազում ենք ապրելու եւ ցանկություն ունենք նաեւ զարգանալու։ Այս տեսլականը զարգացնելու համար ինձ թվում է շատ կարևոր է նաև այն գաղափարը, որ պարոն Պետրոսյանը նշեց, որ գիտելիքների վրա հիմնված եւ նաև ստատիստիկական տվյալներ ունենալով եւ ինչ որ փոքրիկ վերլուծություններ անելով, չի որ քաղաքականությունը պետք է վերջնական որոշվի։ Մեզ շատ կարևոր է նաև կարողանալ այդ ամենը իրար հետ միասին մեկնաբանել եւ այդ մեկնաբանության գաղափարի մեջ որոշել այն ճիշտ քաղաքականությունը, որով մենք իսկապես կկարողանանք ապահովենք զարգացումը, քանի որ եթե չլինի զարգացում, բնականաբար բոլոր մարդիկ գնալու են եւ այստեղ մի կարևոր միտք եմ ցանկանում շեշտադրել, հատկապես որ այս բոլոր քաղաքականության մշակման մեջ մեզ կարևոր է այն գործողությունները եւ քայլերը ճիշտ անել, որով մենք չենք վատնի բյուջետային, այնպես էլ սակավ ռեսուրսները, որ կարողանանք ընկալել, որ այն փոքրիկ նաեւ միգուցե ռեսուրսները, որ մենք ունենք, ճիշտ ուղղությամբ պետք է ծախսենք, շատ ժամանակ չծուլանանք եւ իսկապես կարողանանք մեր աշխատանքը կատարել որակյալ։ Դրա հետ միասին կցանկանայի մի բան շեշտել, որ հույս ունեմ, որ ինչպես հաջորդ քայլ մենք ոչ միայն կքննարկենք այս տեսակի համաժողովներում միգրացիան եւ ծնելությունը, այլ նաեւ շատ կարեւոր երկու այլ խնդիր։ Մեկը ծերացման խնդիրները, որոնք գալիս են եւ Հայաստանը սկսում է իսկապես համարվել ծերացող պետություն եւ ծերացման խնդիրների շրջանակը պետք է անել։ Մեկ երկրորդ հարցը, որը իսկապես այս վերջերս շատ անիմաստ եւ անտեղին, այդպես ասենք, անցուդարձի ենթարկվեց, դա գենդերային քաղաքականության խնդիրն է, որտեղ մենք պետք է իսկապես մշակենք նորովի ընկալումը, որտեղ կանայք եւ տղամարդիկ հավասարապես պետք է կարողանան երկրի զարգացմանը նպաստեն եւ խորեն, ոչ թե փորձենք քաղաքական նկատառումներով այդ հարցի շարքումների իմաստով խուսափենք եւ մտածենք, թե շատ բացասական երևույթներից է գալիս։ Եվ եթե մենք իսկապես կարողանանք նաեւ ապագայում այդ երկու քաղաքականությունները ճիշտ մշակենք, ապա վստահ եմ, որ կգտնենք այն ուղիները, որով մեր երկրի զարգացումը մենք իսկապես կցանկանայինք տանելու։ Եվ այս իմաստով մի փոքրիկ ասացվածք, որը շատ ժամանակ մարդիկ օգտագործում են, ասում են առանց քարանձավից դուրս գալու երբևէ արևը չի ջերմացնի ձեզ։ Այնպես որ ես կցանկանայի, որ այս մեր փոքրիկ համաժողովը լիներ այն առաջի քայլերից մեկը, որտեղ մենք դուրս գալով քարանձավից կփորձենք այս քննարկումներից այն արևային կետերը կարողանալ վերցնել եւ ճիշտ քաղաքականություն մշակելու։ Դա իրականում դեռ դուրս չենք եկել։ Չէ, պետք է դուրս գա, որովհետեւ իսկապես այս խնդիրներով, ինչպես դուք ասեցիք, համարենք, որ այս քննարկումը առաջի քայլն է, համարենք, որ իսկապես դա առաջի քայլն է այդ քարանձավից դուրս գալու համար եւ փորձենք բայց արև չենք տեսնենք քարանձավում։ Եվ այս իմաստով մաղթում եմ բոլորիս իսկապես արդյունավետ աշխատանք, հետաքրքիր քննարկումներ
եւ ինչի ոչ նոր լուծումների տարավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Պետրոսյան, շնորհակալություն բոլոր մեր բացման խոսքասողներին, որպեսզի մենք շատ հետ չընկնենք մեր ժամանակից, ես ուղղակի կուզեի ասել, որ այո, այս բոլոր հարցերը շատ կարևոր են եւ մենք մեր հնարավորություններով մենք էսի նկատի ունեմ ՄԱԿ-ը իր կառույցներով Հայաստանում, կարծում եմ պատրաստ է եւ հնարավորինս ամեն ինչ կանի, որպեսզի սատարի Հայաստանի կառավարությանը եւ Հայաստանի ազգաբնակչությանը բոլոր այս հարցերին օգնել որևէ լուծումներ տալու։ Այսպեսով մենք անցնենք մեր օրակարգի հաջորդ կետին եւ ես սիրով ուզում եմ հրավիրել մեր առաջին ներկայացումի կատարողին պարոն պրոֆեսոր Աղաջանյանին, որը կներկայացնի միջազգային միգրացիայի ազդեցությունը Հայաստանի գյուղական տնային տնտեսությունների վրա։ Խնդրեմ պարոն Աղաջանյան։ Հա, իհարկե։ You just touch it, it will come, I guess. Yeah, okay. Yeah, if you like, you move there. I will here just in case if I need some. Okay, thanks. Yeah, sure. Thank you for coming. Could you just put the microphone? Հայրենելի տակմած սլայդեր կա, կարող եք կարդալ։ So this is we'll be presenting results of a study that I carried out in collaboration with my colleague Arusak Sivoyan, who is also here in the audience and who will be actually presenting another part of this study. This is also, I should also mention that the study involved participation of several Armenian agencies, including the Yerevan State University Sociology Department, with which I have collaborated for a long time. And the question that we're asking here is how migration, international labor migration affects rural households, those who stay behind, those who do not migrate, primarily migrants' spouses, and of course the rest of their families. So I must mention here that we do not estimate the rate or level of migration. We're not trying to produce nation-level estimates of any sort. We conducted a study that was in a certain part of Armenia, and we are interested in causal relationships and in causes and consequences of certain processes that involve migration. I think this is important for the audience to understand. This is not an assessment of levels, trends, prevalence, and so on. This study, at a theoretical level, engages debate on the consequences of international labor migration on communities of origin. There's a lot of literature, international and cross-national literature on this topic, and this literature has not come to a clear single conclusion. It's still the effects of migration on communities of origin is still debated, and so there's obviously two perspectives on these effects. Again, they're mutually sound mutually exclusive, but they're at the same time complementary. So does migration help development of rural communities? Does migration increase the well-being of rural communities? After all, this is what pushes people into migration. That's why people migrate. They want to improve their lives and lives of their families. Or, on the contrary, migration discourages investment and hinders development of rural community.
by diverting migrants' attention, resources to some other pursuits outside of the ascending communities. Sorry. So, there's no clear answer to this question, obviously. The answer should be that it's context specific. It depends on what country, what specific context you're looking at, what type of migration you're looking at, and what structure of economic opportunities in sending communities, nature of ties between sending and receiving areas, in this case Armenia and its the primary destination of its labor migrants, Russia. Of course, the nature of this ties and the dynamics of this relationship varies from context to context. The research question that we ask here does men's labor migration, our main general research question whether men's labor migration help entrench left behind households in their communities, it helps to attach them to their communities, or on the contrary, to uproot them. Again, we're engaging in this bigger debate on the consequences of migration. And we look at three areas of life: economic attachment, social ties, as we define them, and we also look at women's, non-migrant women left behind wives' desires to migrate. And we also ask a question, not just how migration affects these outcomes, but we also look at whether these outcomes or this effect varies by duration of migration. In other words, the longer a migrant is in migration, spent in migration, how does this duration of migration affect the economic and social attachment of the community, of his family in the community? Well, data come from a study two studies were carried out with a difference of 2 years. Again, the data, as you can see, that the data are not very recent, so you should have this in mind. But I think most of our conclusions still hold. We worked in 3 marzes in Armenia, in Tavush, Ararat, and Giharkunik. Target population was rural women aged 18 to 40 who married to migrant and non-migrants. We only focused on married women, and I'm not going to go into detail of our sampling strategy, but it was designed so as to first produce representative samples of the communities where we were working. Again, this is a not nationally representative sample. I don't need to remind you about this, but as a sample is representative of the rural population of the 3 marzes. And the sample was designed so as to achieve a more or less balanced representation of households with a migrant and those with a non-migrant spouse. This survey collected a number of indicators and fairly detailed information, demographics, socioeconomic characteristics, and on migration history of migrants in migrant communities. Again, we have only 5 years of migration history. And we look at economic attachment. And with respect to economic attachment, we look at productive assets, ownership of productive assets, size of agricultural land, cattle, ownership of cattle, and we look at non-agricultural productive assets as well.
non-agricultural productive assets are not considered, very rare. In other words, there are very few non-agricultural businesses in those communities, and there was no possible, not possible even with our sample that is fairly large to catch any, observe any variation in those. So we're looking at agricultural productive assets, and we look at ownership of non-productive assets. We look at size of the dwelling, which is approximated by the number of people per room. And we look at ownership of an automobile as a also marker of economic well-being. And finally, we also, in that section, that part of the analysis, we look at wives outside the home gainful employment. In other words, employment that generates income or at least is intended to generate income. Next, we'll look at social engagement of communities, another dimension of households, family members who left behind life in the communities. We measure time spent socializing with relatives, friends, and neighbors. We asked women about their how they spent their typical Wednesdays and Sundays. In fact, we asked specifically about the last Sunday and the last Wednesday before the survey, and asked us to give us exactly how much their schedule on those days. And so we, based on that, we define time that they spend socializing. We also count number of visits of other households, number of celebration attended in a period of 12 months preceding the survey, and any joint activities either of leisurely nature or kind of practical nature. It's very common for women to get together and to zakat anel together in those communities, for instance, especially that time of the year we interviewed. And finally, we look at desire to move abroad. It's a dichotomous variable whether women would like to move abroad if circumstances allowed. Our main predictor is husband's migration, and we have three categories: non-migrant at the time of the survey, shorter migration experience up to 3 years, and longer migration experience, 4 to 5 years. In a sense, the duration of migration is an important factor to account for because it helps eliminate this, what in statistics is called endogeneity of migration relative to assets, possession, and other outcomes. For instance, when we look about correlation or relationship between migration and wealth, migration can be both a cause of wealth, because migration and migration remittances bring in resources that then a family can spend on different assets. But obviously migration can result of wealth, or rather a lack of wealth. So migration can be both a cause and consequence of a household economic conditions. People migrate because they're poor, and they get rich or wealthy because they migrate afterwards. So duration of migration helps account for this kind of for these types of effect. Again, we have a very limited horizon of migration history. It's for only 5 years. It's a limitation that I must acknowledge. We use fairly standard multivariate statistical techniques to model and to test our hypothesis. Again, I'm not going to go into technical details and skip to the results directly.
We have a few handouts. I really didn't count on this size of the audience, and I think it's a shame. But my co-author will distribute some of the handouts with the tables. Again, for those of you who are statistically inclined and want to really look at the statistical outputs in the tables themselves. But I will comment on the tables in respect. So just to give you some descriptive results. You can see that, this is monthly household income in US dollars. I mean, that's the median income for the household. As you can see, it's comparing migrants, non-migrants, migrants 1-3 years, and migrant for 5 years. There's a clear increase in income. So as one would expect, migration improves economic condition of the household. Yet, if you see there is no real difference, comparable trends in ownership of agricultural land. In fact, non-migrant households tend to own more land than the migrant households, even migrant households with longer duration. More or less the same as this cattle ownership, although we have some increase with longer duration. Number of households members per room. Again, I have a proxy for the size of the dwelling. There's a slight increase there, but we will revisit this later with multivariate analysis. Household automobile ownership. This is, of course, automobile ownership in that context. You need to be thought of not just, obviously, automobile is an important practical tool, but it's also an important measure of prestige of the household. But at the same time, if there is no so there's no really need to have a car. And because of, as you know better than I do, women rarely drive in Armenia, especially in rural Armenia. So that means that, in a sense, this is part of the story. But you can also see this is percentage, 38% of non-migrant households had an automobile, working automobile. We made sure we specified the conditions of that. It's small among migrants of shorter duration, but increases again among migrants of longer duration, probably reflecting some accumulation of resources. Yet it's the percentage of migrant household, even with migrants of longer duration, is still much smaller than those who that percentage among non-migrants. Wife's employment outside the home. This is a very clear difference. This employment declines with migration. 15% of women work outside the home, 15% of wives of non-migrant, as opposed to 9% of wives of long-term migrants. On social events, this is a little bit, the pattern is somewhat inconsistent and is not quite clear. And if you look about wife desire to migrate abroad, there's a clear steady increase of the percentage of women who want to move abroad, starting at 70% among non-migrant wives and reaching almost 30% among wives of long-term migrants. Now, what we know now is to run multivariate models and test the effects of migration status on the outcomes of interest, controlling for other factors. So again, there's the results in table 2, if you have a table. So what we find that migrants' household own less agricultural land and less cattle than non-migrant households, regardless of other factors. We control for income as well, among other factors. Migrants are less likely to own land and less likely to own cattle. The difference is particularly large for households with shorter duration. In other words, it also reflects the fact that probably migrant households who had
less land to begin with, the less cattle. But as migration duration increases, we don't see a commensurate increase in land ownership. In other words, there's no evidence that migrants, as they accumulate wealth or accumulate financial assets, translate it into agricultural assets. Migrants tend to have smaller houses, smaller, again, not in sort of absolute sense, but relative to the size of the household. In other words, they have more residents per room. Again, controlling for the size of absolute size of the household, controlling for number of children, etc. So what we conclude: migrants do not invest. Migrant households do not invest their wealth into building larger houses. And again, there's no difference with migrant categories between the two migrant categories. Migrant households are less likely to own an automobile than non-migrant households. Even obviously, they should be able to afford them. The difference decreases as migration duration increases. In other words, as migration increases, as migrant households accumulate more financial assets, they tend to buy automobiles, but still they own significantly less than non-migrant households. Migrant households, regarding all other factors, age, number of children, income, and so on, are less likely to work outside the home than non-migrant wives. So it seems like migration discourages women labor force participation. However, it is particularly significant for longer duration migrants. As migration duration increases, women are much less and less likely to work outside the home. On social engagement, we don't see any clear pattern, and you can see that in the table. I want to skip this for the sake of time. There's no really pattern of how much time migrant, non-migrants wives spend socializing, doing different sorts of social activities, and I'll come back to this result later. When we talk about desire to migrate abroad, the analysis presented is in table 4. We see that migrants are more likely to desire to move abroad than non-migrants' wives. This difference increases with duration of migration, and it's not affected by other economic factors. No matter how old or young they are, how many children they have, how much agricultural land they own, what income is, migrants, women who are married to migrants want to leave. And are more likely to do so, to wish to do so, than women who are married to non-migrants. So that's, again, I think on the surface of it, there's nothing unusual that women who are married to migrants are more likely to leave. But it's very interesting that this effect is not affected by any other characteristics of the community, not even by its economic wealth. Conclusions. Our findings generally suggest that men's migration tend to reduce the household economic attachment to the community. So it supports the argument that migration uproots, tends to take households out of the community. Reasons for that? We speculate there's no incentive for productive investment in rural areas, no prospects for women rewarding employment. There's no clear effect on social engagement in the community. There's no support for either argument of uprooting or embedding. Here we think there may be some countervailing effect of migration. So migrants' wives whose husbands are not around may need greater need for companionship, to spending time with others, some social support, emotional support. But at the same time, they're less dependent
on other people, or other families of their neighbors, friends, relatives, and so on. It's economically dependent. So there may be some countervailing attack, but obviously there's also a measurement issue. It's much more difficult to measure social engagement and social interactions than economic assets. Finally, the uprooting effect is most forcefully manifested in increasing desire to migrate among left behind wives as migration duration lengthens. However, it is also important to realize, and it's what transpired in parallel with the survey, had a qualitative component, which actually continues. We selected back in 2007 a subsample of some 30 women in different villages in Giharkunik, and we've been following those women every 2 years. And the last time we spoke to them, interviewed them, was just last month. And so what really we need to realize when we talk about desire to migrate for women left behind, it's not driven by economic, by the economic consideration, but their family, concerns for their family, because obviously, as you can imagine, men being away and being in Russia, on the one hand, of course, it's a great potential source of economic resources, of remittances. But on the other hand, there's also always a risk that those remittances will interest some other woman or women in Russia. Men, it can affect the union, the marital union and the marriage. So women want to move and join their husbands, not because necessarily they think about the economic consequence of that. It's one of the factors. Well-being of children is another factor, of course, but also the survival and the quality of their marriages. That's what matters. I think it's important to keep in mind. Now, is this uprooting effect now, that's kind of bringing it to very recent development, whether the proposed and seemingly inevitable customs union with Russia will accelerate labor migration and the movement of households from rural Armenia, especially to Russia. It's still an open question, perhaps interesting to research, of course, if this agreement will come into being. However, I want to again remind you that this uprooting effect of migration is not unique to Armenia. It's typical of many economically depressed rural areas around the world. In an Armenian context, in context of rural Armenia, it's also essentially it's a migration of rural-urban migration to Russia, because most of the migrants, most of the Hopanchi go to urban areas. Migration, I want to remind you too that migration is not a root cause of underdevelopment or economic stagnation. It's not that migration causes underdevelopment. Migration is a consequence of structural socioeconomic problems and ineffective policies aimed at solving those problems. Thank you very much. If you have any questions about this data and this project and the results, please don't hesitate to email me. We have, it's our standard rule and principle that we make all the data fully and freely available to every user everywhere in the world. Thank you. Շնորհակալություն պարոն Աղաջանյան, շնորհակալություն հետաքրքիր ներկայացման համար, փաստորեն ստացվում է, որ մենք այսինքն ինչպես դուք ասացիք, որ դա հատուկ չի Հայաստանի համար, ինչքան ավելի երկարատև է, այնքան ավելի քիչ կապեր է մնում Հայաստանի հետ, բայց ես մի հարց ունեմ, մենք հիմա անցնում ենք միանգամից հարց պատասխանին եւ ես մի հարց ունեմ, ուզում եմ սկսել, իսկ արդյոք հետազոտել եք ընտանիքի պահպանման առումով ինչ ազդեցություն է ունենում այս երկարաժամկետ կամ միջնաժամկետ արտագաղթը, կամ որոշակի տվյալներ այդ առումով ինչքանով են ընտանիքները պահպանվում կամ խեղվում այս indicatorii ազդման տակ. It's a
good question. Do you want to address that? I think, huh? That's this. We don't have really data on this in this setting. I'm thinking about my other study that I'm doing in a very different part of the world, in sub-Saharan Africa, which will look at divorce rate, and it's really an increasingly. It's a very high level of divorce, and studies show that migration can increase divorce rate considerably. So again, but this has to do with this complex effects of migration. On the one hand, migration enhances economic well-being, but on the other hand, for the very reason, because migration generates resources, it poses a risk of these resources being diverted to some other to some other destination. And the more typical, of course, pattern among migrants from the former, not just Armenia, but from other parts of the former Soviet Union, that I work a lot in Russia and work on migration and migrants in Russia as well, is that migrants set up quasi sort of families there. And in fact, in most of the many cases, unlike what we would think, that if sort of alternative is second family, a second informal union, or either cohabiting union or what they call the гражданский брак, those kind of unions actually help stabilize the marriages in the original marriages. Many women do know that their husbands have partners in Russia, not just sexual partners, occasional sexual partners, but permanent partners. And this seems to be accepted increasingly as a inevitable reality of migration, and husbands both increased wealth and his sexual and emotional needs. As long as the flow of remittances continue, it's often tolerated. So, especially in a setting like Armenia, where divorce is still relatively uncommon. Շնորհակալություն, հարցեր խնդրեմ։ Ահա, հիմա շատ լավ։ Գոհարը, Գոհար ջան, խնդրեմ։ Միկրոֆոն։ Շնորհակալություն, միացած եմ, լսում եք։ Ներկայանամ Գոհար Գյուլումյան, Համաշխարհային բանկի Երևանի գրասենյակի տնտեսագետ։ Ճիշտն ասած, գուցե կար ձեր աղյուսակում, ես չնկատեցի, բայց հարցս վերաբերում է միգրանտ ընտանիքների երեխաների վրա ինչպես է ազդում այս երևույթները։ Դուք նշեցիք ընտանիքի տնտեսական ցուցանիշները, որ ասենք գյուղերում միգրանտ ընտանիքի անդամ ունենալը հանգեցնում է նրան, որ գյուղատնտեսական հողի նկատմամբ սեփականությունն է նվազում, այլ ասետներ չեն ձեռք բերում, բայց կա արդյոք որոշակի տենդենս կամ չգիտեմ օրինաչափություն, որ այդ ընտանիքներում օրինակ երեխաները ավելի լավ կրթություն են ստանում, չգիտեմ, այլ ցուցանիշներ կան, որ հաջողություն է, որտեղ ստացվում է ինչ, ուղարկում են ընտանիքը կերակրողին, իրանք ավելի եկամուտ են ստանում, այդ եկամուտը հանգեցնում է նրան, որ իրանք արտադրական գործունեությամբ, productive activity չեն ծավալում, իրանք ստանում են remittance, սպառում են, իրանք ակտիվ սպառող են դառնում, բայց այլ զարգացման ցուցանիշ, որ ընտանիքը, ասենք, օգտվում է այդ երևույթից, կարող ենք նշել կամ ձեր հետազոտությունը Well, thank you for your question. Unfortunately, my answer would be very short. I really realize the importance of the effect of migration, connection between migration and child well-being, and such outcomes as schooling, cognitive development outcomes, physical development outcomes, and health. But that was not the main focus of our study, so we don't have sufficient information on that in our data.
Well, I obviously acknowledge the importance of it, and just it really merits a special investigation. Շնորհակալություն, պարոն Մարուխյան։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել զեկուցման համար, որպես բերլիցապան ինձ համար շատ հետաքրքիր էր։ Ես մեմ տալ այսպեսի հարց։ Հատկապես Հայաստանի արտագաղթի վրա դուք փորձել եք գնահատել արտաքին գործոնների ազդեցությունը։ Գիտեք, Եվրոպան ծերացած է, Ռուսաստանում շատ վատ վիճակը եւ արտաքին գործոնները զգալի ազդեցություն կարող ունենան նաեւ Հայաստանից արտագաղթի վրա, որտեղ այդ երկրները փորձում են խրախուսել սելեկտիվ ներգաղթ, իրենց արտաքին խնդիրներ լուծելու համար։ Փորձել եք գնահատել այս ազդեցությունները։ Yeah, I could barely hear. Aging, I think the most important, we don't have specific data from our study, but in my work, I work in Russia now a lot on female migration, on women's migration. I just couldn't hear what you were saying. The question is whether exogenous factors affect outward migration from Armenia, because Europe is aging, Russia has its own problems, and they encourage selective immigration into their country. Yes, How does that affect them? that's what I was starting to answer. The question, I study a lot of, we study female migration, women's migration, and in Russia from the former Soviet Union, and that migration is increasingly driven by demand for personal services, including for older individuals, for aging individuals. It is also partly it is also driven by demand for the rising middle and upper middle class in Russia and elsewhere. In destination areas for nannies, for child health. But as you know, fertility in those countries, in Russia in particular, is low, so that's not that demand is not particularly high. Of course, there's quantity does not necessarily determine quality. Quality is still very much demanded, even more so. But increasingly, women work in provision of personal services, especially to the elderly, personal care services. And this is, I think, what you're asking for, how it doesn't only change the occupational demand of specific occupation of migrants, but also for their gender. Increasingly, women are increasing in demand. And that's what you see partly when you look at the increasing share of women among migrants. This increasing share is driven, among other factors, by the structure of demand for migrant labor, specifically demand for that associated with aging and the needs of the aging population, or aging segment of the population. Շնորհակալություն, պարոն Կոդուրյան, խնդրեմ։ Շնորհակալություն. You've shared with us your methodology. I wonder if you can also share with us the broad conclusions of the root causes of migration from a policy perspective, because we hope that this conference is not going to simply provide data, but out of which will come recommendations and policy framework. What are the root causes that is contributing to migration and lack of returnees that you have found? And a related question is, have you studied any other former Soviet republic or former Soviet satellite which has, let's say, similar size population as Armenia, where they have managed to implement policies which have prevented migration? Well, the first question is a very big question. I understand this is ultimately what we all want to, the kind of question that we all want to produce answers to. Hopefully, we can do it together. I just feel that given this time frame for this question and answer session for this particular presentation, I cannot do a fair and kind of effort
to answer that, but my No, general surely you take, can offer my us a- general take on this is I'm not really as pessimistic as many people are. And again, Armenia, the level of out-migration in Armenia is by no means exceptional. In other countries that have been experiencing very similar trends, I'm more familiar. Part of the countries, of course, of Central Asia. Also worked a lot in Central America, which has a very high level of migration to the United States. In fact, those countries have come to, at least in Central America, welcome this trend as an important economic and social regulation mechanisms. Instead of trying by all means just to stop migration and to focus on migration, I think we need to realize that migration is inevitable, it will continue, and what we really need to see is how to get migrants to continue to be engaged in their communities of origin. Migrants who live with relatively low education, with menial skills, who live some village in Goharkunik and go to work in Russia, or migrants of a slightly higher level of human capital, people like a professor in the American university who once also followed this migration path. So what we really need to do as a country, as a nation, is to see how this migrants can be continue to engage. And I think this concept and the perspective of transnationalism, which is increasingly popular in thinking about migration, which kind of connecting different aspects of migration, Armenia, of course, due to the economic, its sort of regional, political and economic environment has challenges that perhaps no other country, a few countries face at the same time. And ultimately, those problems should be solved, but I guess it's easier to say than do. So, I'm sorry, your second question was specifically on... Yes, similar. I work on migration from Kyrgyzstan. Of course, the levels of labor migration there is probably now much higher than in Armenia. Obviously, indeed, of course, Kyrgyzstan has higher fertility as well. And perhaps that compensates as far as the sort of the population sort of growth equation goes. And perhaps Kyrgyz migrants, Central Asian migrants, are less likely to settle in Russia, at least until recently, although increasingly now they are. I think there's again, I think of migration is inevitable reality, and what really needs to be done is not to regulate migration, but rather try to solve the fundamental problems that cause migration. Շնորհակալություն, ուրիշ հարցեր։ Thank you for your attention to your questions. There is another question there. Yeah, I know. My name is Connie Skoka I work for GIZ. Thank you for this interesting presentation. I would like to learn from you. You showed that the investment return is not so necessarily done from migrants. So it's not a very clear seen that the earnings are being reinvested within Armenia. But you looked on the destination of their origin precisely. I would like to learn if you could
see or investigate also this investment coming back to Armenia generally? Is there such an effect? Could you see that maybe it's not invested in a maybe desperate region, but in Yerevan city or somewhere where the structure of the region differs and it looks more prospective? I think it is a very good question, and it kind of takes us back to one of my my observation that essentially international migration is also rural-urban migration in the context of Armenia. So much of the return, including return of resources, not the physical return of individuals, is directed towards more prosperous or perhaps more hospitable parts of Armenia. If you've been to Geharkunik, especially in the middle of the winter, you probably would know what it is like to live there. Obviously then what we're seeing here is migration, in the sense of international migration, is in one of the mechanisms of rural to urban migration. So it facilitates migration of families to, in this case, Yerevan, although that may be just a stage in the migration process. The same process as you see in, I just mentioned Kyrgyzstan, you see increased out-migration from higher altitude, less hospitable, less economically developed, and less climatically attractive areas, for instance, towards more low-level, low-altitude areas. So I think it's a good question. We cannot measure this complexity with the data, but it's something we can think about in the future steps of our work. Thank you. Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն։ Ձեր հետազոտության մեջ արդյոք ուսումնասիրել եք միայն միգրացիան դեպի նախկին սովետական միության տարածք, որը ունի իր մեջ նաև այդպես ասենք ցիրկուլար բնույթ, մարդիկ գնում գալիս են, հա, եւ համատեք օրինակ այն միգրացիան, որը մշտական է գնում կամ Եվրոպա կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ մարդիկ ընդհանրապես մշտական տեղափոխվեն, եւ դրա հետ միասին նաև մի փոքրիկ համեմատություն ուրբանիզացիայի խնդիրներով, երբ որ մարդիկ գյուղերից տեղափոխվում են դեպի քաղաք, իրենց գյուղական բնակավայրերը թողելով եւ դատարկացնելով, պես ասած, գյուղերը, ինչքան է այդ համեմատական տենց վերլուծություն ունեք թե ոչ։ Yeah, we asked our respondents to the destination of their migrants. We did not define our sample by nature or by destination of samples. So that was not, we did not focus specifically on migration to Russia. The overwhelming majority of our respondents, partners, worked in Russia. So any comparisons with other destination is simply impossible with our data. And of course, as you realize, studying permanent immigration is rather difficult because by nature of permanent immigration, those families are not there anymore. You can reconstruct the history of a community, perhaps follow some of the households that you study at certain time and see where they are later. But we obviously could not work with permanent migrants because they are not there anymore. And I forgot your second question. I should have written. What? Level of technical organization. Okay. Yeah. Yeah. Well, most of the destination, I can't remember exactly. Most of the destination of labor migrants are urban areas, larger urban areas in Russia. There's very little in rural migration to the rural area, which is kind of surprised us because in the Soviet time there was plenty of Armenian Hopan going into what you would consider rural areas, especially in road constructions and then and so on. So most of them go to urban areas. And again, it is another example of international migration in this context is
is in a sense similar to rural-urban migration in many of its aspects, especially given the nature of political borders between Russia and Armenia, which are of course very porous, and perhaps with the customs union will become even more so, much less of a barrier to migration. And of course, there's also other ways for migrants to integrate in Russia through the program of поддержки соотечественникам, as they call them in Russia, and perhaps other channels for which are Armenian migrants and migrants from other parts of the Soviet Union also eligible, at least in principle. Շնորհակալություն, ուրիշ հարցեր։ Thank you very much. Շնորհակալություն պրոֆեսոր Աղաջանյան եւ հիմա հայտարարում եմ սուրճի ընդմիջում կես ժամով դրանից հետո մենք կլսենք դոկտոր Արուսակ Սևոյանի ներկայացումը միգրանտ ընտանիքների վերարտադրողական վարկի վերաբերյալ հանդիպենք այստեղ կես ժամից լավ շնորհակալություն
Հեսա, լավ, всё։ Հեսա սրա վրա է։ Կոմպյուտերի վրա է, ես փնտրում եմ։ Տենց մարդիկ կան, չէ, որ ակնոցները դնում են աչքերին, հետո ակնոցներն են փնտրում, հիմա ես իմ ֆլեշկայով։ Վայ, դուք ինձ ոնց փրկեցիք ես հայրենը, որ ունեիք, կամ արեցիք, չգիտեմ։ Ինչ խայտառակություններ, երեկոյան զանգում է ինձ ամենաղեկավարը Մակի, ասում է պիտի 2 լեզվով լինի։ Ասում եմ, բայց ինչի թարգմանություն կա, ասում է հայալեզու մասսան, վատ կզգա իրան, որտեվ դու իրանց ոնց որ անտեսում ես, էլի, այսպես ասած։ Գիտեմ, ինձ էլ են այդ ժամին ասել։ Հա։ 2 լեզվով է, բայց կա էլի սլայդերը նենց, որ it's okay։ Что կատալիս ինձ անդրադեսի։ Նախավերջի սլայդ ուզում եմ լինում։ Դե էդի հայերենն է, հիմա անգլերենն է ստեղ։ Բաշխվածություն։ Merci.
նորմատիվ ակտերը սկսեցին մշակեցին 2 տարի հետո, սկսեցին գործի դնել, այն ավելի ուշ։ Իսկ Ռուսաստանը հավես ոնցում է, հիմա նախկին Սովետ միության քաղաքացիների սավի Պայի հեսակատացման ժամանակ սկսեք։ Այդ ոնտան չեմ իմանում, որ պատասխան ստանա։ Раз, два, մեկ։ Իմ դրական կողմը է դա, ես որպես UN գժի թուրք ունեմ, ինչ ուզեմ կարող ասել։ Раз, два, раз։ Բարի գալուստի հետ հարգելի գործընկերներ, մենք անցնում ենք մեր օրակարգի երկրորդ ներկայացմանը, որը կներկայացնի դոկտոր Արուսյակ Սևոյանը, Ավստրալիայի բնակչության և միգրացիայի հետազոտությունների կենտրոնից, Ադելայիդայի համալսարան, և ներկայացման թեման է հակաբեղմնորոշները և հղիության արհեստական ընդհատումը ցածր ծնելիության պայմաններում սեզոնային արտագաղթի դեպքում։ Սա կարծում եմ շատ կարևոր թեմա է և առաջի անգամ երևի թե գոնե իմ հիշողության մեջ մենք կապելու ենք այս երկու բանը իրար։ Խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն հնարավորության համար։ Շատ հաճելի է տեսնել, որ նման հարցերը սկսվել են ավելի ակտիվ քննարկման առարկա դառնալ Հայաստանում։ Ինչպես նշեց պարոն Աղաջանյանը, այս հետազոտությունները ավելի լայն կոնտեքստի աշխատանքային միգրացիայի ազդեցությունը Հայաստանի և կանանց առողջության ու բարեկեցության վրա ավելի լայն հետազոտության մի մաս է։ Մենք զբաղվում ենք այս հարցերով 2006 թվականից միասին աշխատում ենք սեզոնային միգրացիայի տարբեր անկյունները ուսումնասիրելով, կփորձեմ այսօր ներկայացնել դրանցից մեկը։ Ինչ կապ կա հակաբեղմնավորիչների ու հղիությունների արհեստական ընդհատման միջև և սեզոնային միգրացիայի միջև։ Քանի որ ժամանակը շատ է, 30 րոպե ունեմ խոսալու, կփորձեմ ավելի հետ գնալ գրականության մեջ ու հասկանանք, թե նախ եւ առաջ ինչ կապ կա միգրացիայի եւ ծնելիության միջև, հա։ Նախ պետք է ասեմ, որ միջազգային գրականության մեջ հետազոտությունների մեծ մասը առնչվում է մշտական միգրացիայի հետ։ Այս հետազոտությունները սովորաբար ցույց են տալիս, որ միգրացիան բացասական ազդեցություն ունի ծնելիության վրա։ Մի կողմից դա բացատրվում է սելեկցիայի հանգամանքով, այսինքն պնդում են, որ միգրանտները դրանք հատուկ խումբ են, որոնք արդեն ցանկանում են ունենալ ավելի քիչ երեխաներ ու գնալով այլ երկրներ արդեն ունենում են ավելի քիչ երեխաներ, քան իրենց ոչ միգրանտ հայրենակիցները։ Մյուս բացատրությունը դա ադապտացիան է, սովորաբար պնդում են, որ միգրանտները գնալով ավելի ցածր ծնելիություն ունեցող երկրներ ադապտացվում են այնտեղի ծնելիության մակարդակին և ունենում են ավելի քիչ երեխաներ։ Եվ երրորդ բացատրությունը սովորաբար դա խզման, այսպես ասած, խզման հետևանքն է, այսինքն միգրացիայի պրոցեսը ինք իրանից ներկայացնում է շատ ծանր պրոցես միգրանտների համար, որը խզում է նրանց ամուսնական նորմալ կյանքը և ինչպես նաև երեխաներ ունենալու ռիթմը, որը նվազեցնում է երեխաների քանակը սովորաբար։ Սակայն երբ նայում ենք սեզոնային կամ ժամանակավոր միգրացիայի և ծնելիության միջև կապին, հետազոտությունները սովորաբար առնչվում են բարձր ծնելիությամբ երկրներին, այսինքն որտեղ միջինում 4-5 երեխա են ունենում, հա։ Ու սրանք սովորաբար ցույց են տալիս, որ նորից սեզոնային միգրացիան բացասական ազդեցություն է անում ծնելիության վրա, այս ամուսնական կյանքի նորմալ ռիթմը խախտելու հետևանքով։ Ամուսինները ավելի քիչ են իրար տեսնում, ավելի քիչ ժամանակ ունեն երեխաներ ունենալու համար, հետևաբար նվազում է երեխաների քանակը։ Սակայն երբ որ նայում ենք արդեն ցածր ծնելիության մակարդակ ունեցող երկրներում, երբ ունենում են ընդամենը 1-2 երեխա, նրանք կարող են հարմարացնել իրենց ժամանակ այդ 1-2 երեխան ունենալու համար մի քանի տարվա ընթացքում, շատ ժամանակ պետք չէ դրա համար։ Փաստորեն հասկանալու համար, թե ինչպես է միգրացիան ազդում ծնելիության վրա, ցածր ծնելիության երկրներում, պետք է ուսումնասիրենք, թե ինչպես է միգրացիան ազդում վերարտադրողական վարքի վրա կամ հղիություններից պաշտպանվելու մեթոդների օգտագործման վրա և աբորտների վրա։
Ինչ վերաբերվում է հետազոտություններին, որոնք առնչվում են միգրացիա եւ հակաբեղմնավորիչների կապի ուսումնասիրություններով, պետք է ասեմ, որ այդքան շատ չեն ուսումնասիրում այս հարցերը եւ սովորաբար չեն տարբերակում արդյոք դա երկարատև միգրացիա է, կարճատև միգրացիա է։ Որոշ հետազոտություններ ցույց են տալիս, որ կապը դրական է, քանի որ ոչ զարգացած երկրներից սովորաբար արտագաղթում են դեպի ավելի զարգացած երկրներ, որտեղ հակաբեղմնավորիչների մասին թե տեղեկացվածությունն է ավելի բարձր եւ թե հասանելիությունն է դրանց ավելի բարձր։ Բայց սակայն երբ նորից անդրադառնում ենք ժամանակավոր միգրացիային, ելի հետազոտությունները գնալով նեղանում են, ու տեսնում ենք, որ բացասական կապ կա ժամանակավոր միգրացիայի եւ հակաբեղմնավորիչների օգտագործման միջև, մի կողմից դա բացատրում են ամուսինների ժամանակավոր բաժանման հետ, որը կարիքը նվազեցնում է, ուղղակի հղիության ռիսկը բարձր չէ։ Մյուս կողմից, քանի որ այդքան ժամանակ չունեն իրենց ցանկալի երեխաների քանակը ապահովելու համար, ապա ավելի քիչ հավանական է, որ օգտագործեն հղիությունից պաշտպանվելու մեթոդներ, որպեսզի իրենց ցանկալի քանակը ապահովեն։ Նաև կան հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ սեզոնային միգրացիայի արդյունքում ամուսինները ավելի քիչ են հակված քննարկել հակաբեղմնավորիչների օգտագործումը, որը ազդում է դրանց օգտագործման վրա։ Ինչ վերաբերվում է հղիության արհեստական ընդհատումներին, նախ պետք է ասել, որ սա առաջնային բնորոշիչ, ծնելիության առաջնային բնորոշիչներից մեկն է, ու սովորաբար զարգացող երկրներում դրանց ազդեցությունը գրեթե հավասար է հակաբեղմնավորիչների օգտագործման ազդեցությանը։ Այսինքն համարյա նույն մակարդակով ազդում է ծնելիության վրա, ինչ որ հակաբեղմնավորիչների օգտագործումը։ Ու նաև դրանք երկուսը իրար հետ սերտորեն կապված են, այն երկրներում, որտեղ հակաբեղմնավորիչների օգտագործման մակարդակը բարձրանում է, աբորտների քանակը նվազում է միանշանակորեն։ Կան որոշ երկրներ, որոնք գտնվում են ծնելիության անցման շրջանում, միառժամանակ բարձրանում են եւ հակաբեղմնավորիչների օգտագործումը եւ արհեստական ընդհատումների քանակը նվազեցնելու համար ծնելիությունը։ Այդպիսի դեպք գրանցվել է օրինակ Չինաստանում, երբ որ բոլոր մեթոդները կիրառվում են ծնելիությունը նվազեցնելու համար։ Տարբեր երկրներում աբորտների բնորոշիչները տարբեր են լինում, որոշ երկրներում դրանք պայմանավորված են սոցիալական քաղաքականությամբ, ինչպես օրինակ Չինաստանում, որտեղ կա մեկ երեխայի օրենք, մեկ երեխայից ավել իրավունք չունեն ունենալու, այս դեպքերում արդեն կանայք շատ խիստ հետևում են, թե ինչ երեխային ուզում ունենալ, սովորաբար տղա ունենալու ցանկությունը բարձր է, որը բարձրացնում է աբորտների քանակը։ Այլ երկրներում աբորտները պայմանավորված են արդեն կնոջ կամ ընտանիքի սոցիալ-տնտեսական բնութագրիչներով, ինչպես օրինակ ավելի բարձր կրթությամբ կանայք հակված են ավելի քիչ երեխաներ ունենալ, հետևաբար ընդհատում են հղիությունները։ Նման դեպքեր հետազոտությունները սովորաբար գալիս են օրինակ աֆրիկյան երկրներից, չնայած օրինակները ավելի բազմաթիվ են։ Աբորտների եւ միգրացիայի միջև կապը, ինչքանով որ մենք գիտենք, ուսումնասիրված չէ միջազգային գրականության մեջ։ Մեզ համար շատ կարևոր էր այս կապը հասկանալ, հատկապես հետսովետական երկրների պայմաններում, որտեղ թե միգրացիայի մակարդակն է բարձր, թե աբորտների մակարդակը։ Որպես դեմոգրաֆիական երկու կարևոր երևույթներ շատ հետաքրքիր է ուսումնասիրել այս երկուսի միջև կապը։ Հետևաբար մեր հետազոտության նպատակն էր ուսումնասիրել, թե ինչպես է տղամարդկանց սեզոնային միգրացիան ազդում կանանց հակաբեղմնավորիչների օգտագործման եւ աբորտների վրա Հայաստանի գյուղական համայնքներում։ Ունենք մի շարք հիպոթեզներ, մի քիչ բարդ ենք ներկայացնել ավելի հասկանալի ձևով։ Նախ հետևելով գրականությանը ենթադրում ենք, որ միգրանտ ամուսին ունեցող կանայք ավելի քիչ են հավանական օգտագործել հակաբեղմնավորիչներ Հայաստանում։ Մի կողմից դա հղիության ռիսկի ինքնագնահատականի ցածր լինելն է, այսինքն գիտեն, որ քիչ է հավանականությունը հղիանալու, հետևաբար չեն օգտագործում։ Մյուս կողմից, ինչպես ասեցինք, ցանկանում են կոմպենսացնել այդ բաժանված ամուսինների միջև բաժանման ժամանակի համար եւ ապահովել ցանկալի երեխաների քանակ։ Եվ երրորդը հնարավոր է, որ միգրացիայի արդյունքում ամուսինները չեն քննարկում հակաբեղմնավորիչների օգտագործումը, որը նվազեցնում է նրանց օգտագործումը։
Փորձել ենք նաև հասկանալ, թե ինչպես է բարեկեցության գործոնը միջնորդում միգրացիայի եւ հակաբեղմնավորիչների օգտագործման միջև կապը։ Փորձել ենք հասկանալ, արդյոք տարբերություն կա ավելի բարեկեցիկ միգրանտների եւ ավելի աղքատ միգրանտների միջև, երբ հարցը վերաբերում է ծնելիության կամ հակաբեղմնավորիչների օգտագործմանը։ Եվ քանի որ մի կողմից հակաբեղմնավորիչները դրանք օգտագործումը պայմանավորված է դրանց արժեքով, հետևաբար բարեկեցությունը պետք է ավելի բարձրացնի դրանց օգտագործումը։ Բայց մյուս կողմից, քանի որ տարվա մեծ մասը միգրանտների կանանք ուղղակի կարիք չունեն, իրենց մոտ կարող է հոգեբանական արժեք, այսպես ասած, հակաբեղմնավորիչների օգտագործման, կողմնակի ազդեցությունների, իրենց առողջության հետևանքով ավելի բարձր գնահատվի, քան թե դրանց ֆինանսական արժեքը, հա, որի հետևանքով ավելի հասանելիությունը ոնց են ասում cancelled out դուրս է մղվում նրանց հոգեբանական արժեքի հետևանքով, հա։ Նաև կարծում ենք, որ միգրանտ եւ ոչ միգրանտ ամուսին ունեցող կանանց աբորտների հավանականությունն է լինելու հավասար։ Մի կողմից, քանի որ միգրանտ ամուսին ունեցող կանայք ավելի քիչ են հավանական օգտագործել հակաբեղմնավորիչներ, պետք է որ անցանկալի հղիությունների քանակը պետք է ավելի շատ լինի, սակայն քանի որ նրանց ամուսինները իրենց կողքին չեն, այս երկու երևույթները համարժեք ազդեցություն են ունենում հղիությունների հավանականության վրա։ Նորից փորձել ենք հասկանալ, արդյոք կա տարբերություն բարեկեցության դեպքում, արդյոք ավելի բարեկեցիկ միգրանտների եւ ոչ բարեկեցիկ միգրանտների միջև տարբերություններ կան եւ ինչպես է դա ազդում աբորտների եւ միգրացիայի կապի վրա։ Ու ենթադրում ենք, որ բարեկեցությունը ազդելու է ոչ միգրանտների ընտանիքներում աբորտների քանակի շատացմանը, սակայն նույն էֆեկտը չենք տեսնի միգրանտների ընտանիքներում։ Մի կողմից կապում ենք այն փաստի հետ, որ ավելի բարեկեցության լավացման դեպքում միգրանտները կարող է ավելի շատ ցանկանան պահել անցանկալի հղիությունը, որովհետև նրանք իրենց կյանքը կապում են արտերկրում կյանքի հետ, իսկ ոչ միգրանտները ավելի շատ հավանական է իրենց կյանքը կապեն տվյալ համայնքի հետ, որտեղ ապագա չեն տեսնում իրենց երեխաների համար, հետևաբար ավելի հավանական է, որ ընդհատեն հղիությունը։ Մինչև անցնելը մեր տվյալներին, փորձենք հասկանալ ինչպիսին է իրավիճակը Հայաստանում միգրացիայի, աբորտների եւ հակաբեղմնավորիչների պարագայում։ Ինչպես երբ բոլորին հայտնի է, կարելի է առանձնացնել միգրացիոն երկու հոսք այսօր Հայաստանում։ Մի կողմից դա մշտական միգրացիան է Երևանից դեպի ԱՄՆ եւ Եվրոպա, եւ մյուս կողմից դա սեզոնային աշխատանքային միգրացիան է գյուղական համայնքներից դեպի Ռուսաստան եւ այլ հետսովետական երկրներ։ Որոշ հետազոտություններ են կատարվել, չեմ հիշում հիմա հաստատության անունը, բայց նշանակալ representative ներկայացուցչական հետազոտության տվյալներ են, ուրեմն ցույց են տվել, որ սեզոնային միգրանտների բացարձակ մեծամասնությունը դրանք ամուսնացած տղամարդիկ են 20-ից 50 տարեկան, նրանք սովորաբար բոլորը մեկնում են մինչև գարնան վերջ եւ վերադառնում են հոկտեմբեր ու դեկտեմբեր ամիսների ընթացքում ու միգրացիայի միջին տևողությունը սովորաբար 8 ամիս է, ընդհանրապես 5-ից 10 ամիս է տատանվում այդ տարբերությունը։ Այս տվյալները հակաբեղմնավորիչների վերաբերյալ հիմնված են DHS-ի 2005 թվականին, որ ավելի մոտիկ էր մեր հավաքած տվյալների ժամանակաշրջան, դրա համար եմ հին տվյալներ ցույց տալիս, բայց տեսնում ենք, որ տեղեկացվածությունը բավականին բարձր է ամուսնացած կանանց շրջանում, 97%-ը կարող են ասել գոնե մեկ մոդեռն ժամանակակից հակաբեղմնավորիչ, սակայն երբ նայում ենք կիրառմանը, արդեն տեսնում ենք, որ բավականին ցածր է։ Միայն 40%-ն են իրենց կյանքի ընթացքում երբևիցե օգտագործել որևէ մոդեռն մեթոդ, բայց երբ տվյալ հարցման ժամանակ օգտագործում էին միայն 19%-ը։ Ամենալայն տարածված մեթոդներից են եղել ներարգանդային պարույրը, որը ընդամենը 9.4% է եղել, եւ տղամարդու պահպանակը, որը 8% է եղել գրանցված։
Կանանց մեծամասնությունը գերադասում են օգտագործել ավանդական մեթոդները հղիությունից պաշտպանվելու համար եւ հիմնականում հղիությունից պաշտպանվում են ընդհատելու համար ծնելիություն, այսինքն երբ որ ապահովել են ցանկալի երեխաների քանակ, նոր սկսում են օգտագործել հղիությունից պաշտպանվելու մեթոդներ։ Ավելի սակավ օգտագործվում է ծնունդների միջև ժամանակը մեծացնելու համար եւ գրեթե բացակայում է մինչև առաջի երեխան ունենալու ժամանակ հակաբեղմնավորիչներ չեն օգտագործվում։ Երբ նայում ենք աբորտներին, տեսնում ենք, որ նման հակաբեղմնավորիչների ցածր օգտագործման պայմաններում բավականին բարձր աբորտների մակարդակ ունենք։ DHS-ի հարցված կանանց 37%-ը ասել են, որ իրենց կյանքում կատարել են գոնե 1 աբորտ, եւ միջինում իրենց կյանքի ընթացքում կատարում են 2.6 աբորտ։ Նորից ավելի շատ օգտագործում է ծնելիությունը ավարտելու համար եւ առաջին երեխայից հետո եւ երկրորդ երեխայից հետո, քան թե մինչեւ առաջին երեխա ունենալը։ Ինչպես տեսնում եք, 1%-ից ցածր է առաջի ծնունդից առաջ։ Հիմա անցնեմ մեր տվյալներին, պարոն Աղաջանյան արդեն ներկայացրեց, ունենք երկու տվյալների աղբյուրներ 2005 եւ 2007 թվականներից, ընդգրկվել են 3 մարզեր եւ ինչպես տեսնում եք մի հետազոտության ընթացքում ունեցել ենք 37% միգրանտ ընտանիքներ, մյուսում 44% եւ ընդգրկվել են վերարտադրողական տարիքի ամուսնացած կանայք։ Միանգամից ներկայացնելու եմ տվյալները, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր են թվերը եւ մեթոդաբանությունը, կարող եմ ներկայացնել ձեզ հոդվածը ամբողջականությամբ, վերջում email հասցեն կլինի, խնդրեմ գրեք։ Ուրեմն բազմագործում վերլուծության արդյունքում տեսնում ենք, որ անկախ սոցիալ-տնտեսական բնութագրիչներից եւ ժողովրդագրական բնութագրիչներից, եթե կինը ամուսնացած է միգրանտի հետ, ապա նա 45%-ով ավելի քիչ հավանական է, որ օգտագործի ժամանակակից երկարատև հակաբեղմնավորիչ մեթոդ։ Մենք այստեղ նայում ենք երկարատև մեթոդներին, որովհետեւ պահպանակների դեպքում արդեն ավելի դժվար է վերահսկել արդյոք կինը երբ որ ամուսինը բացակայում է հարցման ժամանակ դժվար է վերահսկել արդյոք նրանք օգտագործում են պահպանակ թե չէ տվյալ հարցման ընթացքում։ Երբ որ նայում ենք բարեկեցության հետ կապին, այստեղ հետաքրքիր արդյունքներ ենք տեսնում։ Ուրեմն երբ որ նայում ենք բարեկեցության ավելի աղքատ ընտանիքներում, ոչ միգրանտները ավելի քիչ հավանական է օգտագործեն հակաբեղմնավորիչներ, քան միգրանտ ընտանիքները։ Կարմիրի միգրանտների համար է, կապույտը ոչ միգրանտների։ Սակայն երբ որ բարեկեցությունը աճում է, տեսնում ենք, որ միգրանտ ամուսին ունեցող կանայք շատ ավելի քիչ հավանական է օգտագործեն հակաբեղմնավորիչներ, քան ոչ միգրանտ ամուսին ունեցող կանայք։ Երբ որ անդրադառնում ենք աբորտների արդյունքներին, տեսնում ենք, որ անկախ սոցիալ-տնտեսական բնութագրիչներից տարբերություններ չկան աբորտների մակարդակի միջև։ Նմանապես հավանական է կատարեն աբորտներ թե միգրանտների, թե ոչ միգրանտների կանայք։ Երբ որ նայում ենք բարեկեցության հետ կապին, նորից տեսնում ենք նմանատիպ արդյունք, բարեկեցության նվազագույն մակարդակում ոչ միգրանտ ամուսին ունեցող կանայք շատ ավելի քիչ է հավանական, որ ընդհատեն հղիությունը, քան միգրանտների կանայք։ Սակայն երբ որ բարձրանում է բարեկեցությունը, տեսնում ենք, որ շրջվում է այս պատկերը եւ միգրանտ ամուսին ունեցող կանայք ավելի քիչ հավանական է, չնայած տարբերությունը բարեկեցության բարձր մակարդակում շատ ավելի քիչ է։ Ինչի հետ ենք կապում այս արդյունքները։ Փաստորեն տեսնում ենք, որ հակաբեղմնավորիչների օգտագործումը հիմնական կապված է դրանց արժեքի հետ, ինչքանով ավելի հասանելիությունը բարձրանում է ոչ միգրանտների կանանց շրջանում, այնքան ավելի շատ են օգտագործում։ Սակայն ենթադրում ենք, որ միգրանտների կանայք արդեն իրենց հոգեբանական արժեքները իզուր տեղը իրենց ենթարկել ինչ-որ քիմիական հաբերի կամ ներարգանդային պարույր դնելու այդ դժվարությունը ավելի բարձր են գնահատում, քան թե ֆինանսական արժեքը։ Այս արդեն ասեցի։ Երբ որ նայում ենք արդեն բարեկեցության աճի դեպքում միգրանտ ամուսին ունեցող կանանց դեպքում մի քանի, ասենք, սպեկուլյացիոն ենթադրություններ անենք, հա, ինչի է հնարավոր սա։ Ուրեմն ավելի բարեկեցիկ կյանքը հնարավոր է լինի ավելի երկարատև միգրացիայի արդյունք,
որը իր հետ բերում է նաև հղիության ռիսկի նվազեցում։ Ինչքան ավելի շատ է ամուսինը դրսում եղել, այնքան ավելի պակասում է նրա կնոջ հղիանալու ռիսկը եւ հետեւաբար հակաբեղմնավորիչների կարիքը։ Ինչպես նաև տեսնում ենք գրականության մեջ, ինչքան ավելի երկար է միգրացիան, այնքան ավելի ամուսինները քիչ են իրար հետ շփվում հակաբեղմնավորիչների թեմայով եւ հետեւաբար նվազեցում են օգտագործումը։ Սակայն երբ մենք ուսումնասիրում ենք սեռավարակների կապը, մեր նախորդ հետազոտությունը միգրացիա եւ սեռավարակների հետ կապն էր, մենք շատ հետաքրքիր արդյունքներ ստացանք, որ միգրանտների բարեկեցության աճի հետ մեկտեղ նաեւ բարձրանում էր սեռավարակների վտանգը։ Նրանք ավելի շատ էին հավանական ունենալ կանայք ավելի շատ էին հավանական ունենալ սեռավարակներ, երբ որ ամուսինները ավելի բարեկեցիկ միգրանտ են, քան ավելի աղքատ միգրանտ։ Նման պարագայում ենթադրում ենք, որ հնարավոր է լինի նաև կապ այս սեռավարակների եւ երկրորդական անպտղաբերության հետ, հենց սեռավարակների պատճառով։ Երբ որ նայում ենք արդեն աբորտներին, ինչն է անհանգստացնող փաստ, որ չնայած շատ ավելի ցածր հղիության ռիսկերին, միգրանտ եւ ոչ միգրանտ ամուսիններ ունեցող կանանց աբորտների հավանականությունը հավասար են։ Ու եթե ոչ միգրանտների կանանց պարագայում բարեկեցության հետ մեկտեղ աճում է նրանց հակաբեղմնավորիչ օգտագործելու հավանականությունը, միգրանտների պարագայում սա չենք տեսնում, այսինքն նույն ձևով բարձր մնում է աբորտ անելու հավանականությունը։ Սա վտանգավոր է այն առումով, որ փաստորեն միգրանտների կանայք մնում են նրանք ցանկություն չունեն շատ երեխաներ ունենալու, երբ որ նայում ենք ծնելիության միջև կապին, մեծ տարբերություններ չենք տեսնում, միգրանտ ընտանիքներում նշանակալիորեն ավելի բարձր չի ծնելիությունը, սակայն տեսնում ենք, որ սենց ասեմ, հետաքրքիր արդյունքներ են, բայց սենց դրանց մեկնաբանությունը շատ ավելի խորը հետազոտությունների կարիք ունի, հիմա փորձում եմ ինչ-որ ձևով բացատրել նրանք, բայց իմ կարծիքով շատ կարևոր է սոցիալական քաղաքականության համար, երբ որ մշակում ենք վերարտադրողական առողջության ինչ-որ քաղաքականություն, անպայման պետք է հաշվի առնենք միգրանտների եւ ոչ միգրանտների կանանց միջև տարբերությունները, նրանց կարիքները եւ այս հոգեբանական արժեքի ընկալումը ամուսնու բացակայության ժամանակ։ Այսքանը փորձեմ ավելի եթե հարցեր կան հարցերի միջոցով ավելի մանրամասն բացատրել։ Շնորհակալություն։ Հարցեր կան։ Եթե չէ, ես ունեմ մի հարց եւ հարցս վերաբերվում է ավելի շատ, չգիտեմ, հարցը թե մեկնաբանությունը ավելի շատ։ Սերով պայմանավորված արհեստական ուրեմն ընդհատումների հղիության հետ կապված մենք մի երկու մեծ հետազոտություն արեցինք Հայաստանում եւ շատ հետաքրքիր կապ բացահայտվեց, որ իրականում, քանի որ բավականին բարձր է Հայաստանում ցուցանիշը, մենք աշխարհում երրորդն ենք արհեստական ընդհատումների ցուցանիշով, ընտրովի աբորտների ցուցանիշով, եւ մինչեւ 17-18 տարեկան բավականին մեծ տղաների, ուրեմն բանակ ավել հայտնվում հասարակության մեջ, բայց սկսած 16, 17, 16 տարեկանից այդ տարբերությունը զրոյանում է տարօրինակաբար եւ 17-ից հետո սկսում է աճել կանանց թիվը որևէ կապ ընտրովի աբորտների եւ միգրացիոն այդ ձեր հոսքերի հետ կապված եւ նպատակային, ասենք, չգիտեմ, տղա ունենալու ցանկությունը կապել միգրանտ ունենալու հետ դիտարկվել է ձեր հետազոտության մեջ, թե չէ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ բազմագործոն վերլուծության մեջ անպայման հաշվի է առնվել երեխաների քանակը ու նրանց կազմը, քանի երեխա են ունեցել ու ինչ է եղել, տղա թե աղջիկ։ Ասեմ, որ առանձին վերցրած նրանք իհարկե սերտորեն կապված են եղել թե հակաբեղմնավորիչների օգտագործման, թե աբորտների հետ, բայց երբ որ նայում ենք տարբերությունները միգրանտների ոչ միգրանտների միջև, տարբերություն չենք տեսնում։ Հավասարապես երկուսն էլ ավելի տղաներին առավել
առավելություն են տալիս, ավելի շատ տղային ուզում ունենան, քան աղջիկ, որով պայմանավորված է աբորտների երևույթը կամ հակաբեղմնավորիչների օգտագործումը։ Ասիկ որ 37% դիգիններուն մեկ հատ abortion ունեցած են ամենակիչը։ Այս դոգոսը թիվը ուրիշ երկրներու համապատասխան է, ոչ թե ավելի է, ոչ թե բագաս։ Նվազ։ Շատ ավելի բարձր է, քան այլ երկրներում, նույնիսկ համեմատած կարծեմ Ռուսաստանի, Լատվիայի ու այլ հետսովետական երկրների հետ։ Սովետ եւ Եվրոպա, Ամերիկա, օրինակ Ամերիկա ոչ չափ է, Ավստրալիա ոչ չափ է։ Չգիտեմ թիվը, չեմ կարող ասել, բայց շատ ավելի ցածր է։ Շատ ավելի ցածր։ Շատ ավելի ցածր է։ Եթե թույլ տաք, այստեղ մի ավելացում անեմ, քանի որ դա նաև մեր դաշտն է, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի առաջնային ուղղություններից մեկը վերարտադրողական առողջությունն է։ Իրականում այո, բավականին բարձր է Հայաստանում եւ սա 2005 թվականի տվյալներն էր DHS-ի 2010 թվականում բավականին անկում է ապրել, դա մոտավորապես արդեն 19%-ի, 20%-ի շրջանակներում է։ Եվ միաժամանակ, եթե տեսակ 19% հակաբեղմնավորիչների ժամանակակից օգտագործում կար 2005 թվականին, իսկ 2010 թվականին 27%-ի է հասել։ Այսինքն միտեղ պակասել են աբորտները եւ միտեղ աճել են հակաբեղմնավորիչները։ Չնայած այստեղ գեփ ունենք։ Գեփը նրա հետ է կապված, որ համարյա 2 անգամ անկում է ապրել աբորտները, բայց ընդամենը 7%-ով աճել է հակաբեղմնավորիչների աճը։ Որտեղ է կորում այդ աբորտները, չես դեռ պարզ չի։ Սպեկուլյացիոն ինչ որ գաղափարներ կան, որտեղ հիմա շատ է օգտագործվում ուրեմն medical abortion-ը, հա, դեղորայքային ուրեմն abortion-ը եւ շատ դեպքեր չեն գրանցվում ուղղակի, որովհետեւ գնում են դեղատնից գնում են ընդհանրապես հաբը օգտվում են եւ տեղի է ունենում process-ը այն դեպքում, երբ որ բարդություններ են լինում, իսկ բարդությունները բավականին շատ են արդեն, որովհետև սխալ են օգտվում, չգիտեն օգտվելու ձևը եւ այլն, սա եւս մի խնդիր է դառնալու մեր համար եւ մենք փորձում ենք արդեն ինչ որ քայլեր ձեռնարկել, որպեսզի այդ հաբը, այդ դեղը լինի միայն բանով, prescription of receptով, որովհետև ազատ վաճառքի դեպքում ահավոր շատ օգտագործում կա եւ դրանից հետո շատ խիստ աճել է հիվանդանոցներում արյունահոսությամբ հիվանդանոց եկող կանանց թիվը, այսինքն խմում են, սխալ է լինում եւ հետո գալիս են հիվանդանոց եւ հետևանքների հետ է արդեն պայքարը գնում։ Ինչ եմ ուզում ասեմ, որ եթե դուք նայեք 2000 թվականի DHS-ը, այնտեղ համարյա 60% էր։ Այսինքն տենդենսը գնում է անկման։ Ինչ վերաբերվում է այլ երկրներում, մոտավորապես 2 անգամ այսօրվա մեր ցուցանիշից պակաս է լինում, Կարենն երևի ավելի լավ կասի, Տիկին Կոմջանը ավելի լավ կասի աբորտների թվի, քանակի համեմատաբար ուրիշ երկրների հետ։ Շնորհակալություն։ Եթե կարելի է մի բան ավելացնեմ ձեր ասածին, խնդրումը մենակ նրանում չի, որ դեղորայքային են օգտագործում, այլ սխալ դեղորայք են օգտագործում։ Այն պայմաններում, երբ որ մենք զրուցեցինք բժիշկների հետ նաև մեր վերջին հետազոտությունների ընթացքում, երբ որ աբորտի համար նախատեսված դեղամիջոցը արժի 30,000 դրամ, ստամոքսի համար գոյություն ունի մի դեղամիջոց, որ արժի 2,000 դրամ, եւ գյուղական համայնքների դեղատններում համատարած կերպով դեղատնի տան աշխատողները այս դեղամիջոցը առաջարկում են տասնապատիկ դոզաներով։ Չգիտեն դոզաներից գաղափար չունեն, առաջարկում են կանանց այս դեղամիջոցը տասնապատիկ դոզաներով, որը հանգեցնում է ահռելի արյունահոսության, որի պարագայում կանայք հայտնվում են հիվանդանոցում։ Իսկ նա խնդրումը ոչ միայն աբորտի դեղամիջոցի ազատ վաճառքն է, այլ սխալ դեղամիջոցի օգտագործումը։ Շնորհակալություն։ Is abortion legal in Armenia and in Karabakh? No. Եթե կարելի։ I'll take that question because And my second question, is there a difference between the cities and the rural regions in terms of abortion numbers and percentage? Thank you. Abortion is legal up to
Ուրեմն աբորտը օրինական է Հայաստանում մինչև 12 շաբաթ առանց որևէ պայմանի, պատճառի, իսկ 12 շաբաթականից հետո նաև հնարավոր է անել, եթե կա որոշակի հակացուցում բժշկական, որը որ կարող է մոր առողջությանը վնասել եւ այլն եւ այլն։ Այդ առումով ուրեմն օրինական է, ինչ վերաբերում է Ղարաբաղին, ճիշտն ասած, մենք տվյալներ շատ չունենք, որովհետև չկա այդ տվյալները չես կարողանում ձեռք բերել։ Եվ երկրորդ հարցը ներողություն։ Հա, օքեյ։ Առնվազն երկու հարց, առաջինը տնտեսական, որովհետև շատ ավելի էժան է 1000 դրամանոց դեղահաբը առնել եւ օգտվել դրանից, իսկ abortion-ը մոտավորապես 15000 դրամի սահմաններում է, եթե չեմ սխալվում։ Եվ երկրորդը, այո, գոյություն ունի social stigma ինչ որտեղ, որը հատկապես երիտասարդ կանանց շրջանում չամուսնացած երիտասարդ կանանց հետ կապված, որ մենք շատ լավ գիտենք, որ մեր հասարակությունը արտահամուսնական հարաբերությունները չի ողջունում եւ այդ առումով իսկապես կա ստիգմա սոցիալական, որ այդ հարցի վերաբերալ։ Դուք խնդրեմ, հետո մերի արտավազդրնան։ Էլինա Սահակյան, հայ-ռուսական սլավոնական համալսարան, հարցս կրկին կվերաբերվի սելեկտիվ արհեստական ընդհատման հղիության։ Բժիշկները Հայաստանում ցավոք ահազանգում են այդ հարցով, որտեղ օրեցօր տարեց տարի շատանում են այն տոկոսները կանանց, որոնք ընդհատում են հղիությունը երեխայի սերի հետ կապված։ Եվ դա հետևաբար ազդում է Հայաստանում ծնելիության աճի վրա։ Հնարավոր է արդյոք օրենսդրաբար կարգավորել այդ հարցը, այսինքն ընդունել մի օրենք, որը կարգելի հղիության ընդհատումը, եւ եթե այո, ինչպես դա անել, որպեսզի դա չբարձրացնի կոռուպցիոն ռիսկերը Հայաստանում։ Եվ սա հարցից առաջին մասն է այդ կարգավորման վերաբերյալ, եւ երկրորդը կապված կանանց առողջության եւ մեր հայկական մենտալիտետի հետ, նույն այդ մենտալիտետով, որտեղ առավելություն է տրվում տղա երեխաներ եւ որ շատ կանայք չեն կարողանում ունենալ եւ այդ սելեկտիվ արհեստական ընդհատման ենթարկված կանայք, չունենալով երջանիկ բախտ այստեղ Հայաստանում, ես երևի 2-3 օր առաջ կարդացի վերլուծություն, որ Հայաստանում շատ մեծ տոկոս կանայք դիմում են ամուսնական բյուրոներ, ովքեր երջանիկ չդարձան, ամուսնանալու եւ լքելու Հայաստանը ընդմիշտ։ Եվ ցավում եմ, որ դա կանանց 17% բերեցին, որ մեկնում են Հայաստանից։ Արդյոք ինչ կարելի է անել Հայաստանում կանանց առաջին հերթին գրագիտությունը բարձրացնելու համար եւ ինչ որ ձևով փոխել այդ իրավիճակը, որ մենք նույնպես այդ գոնե միգրացիայի այդ մի մասը կարողանանք կանգնեցնել։ Կանայք, որոնք մենտալիտետից, հայկական մենտալիտետից ելնելով բռնության են ենթարկվում, չկարողանալով տղա երեխա բերել, հետևաբար ընտանիքներում կռիվ, կիսուր, ամուսին եւ այլն, կամ ովքեր երեխա կարողանում են բերել, բայց աղջիկ երեխաները նույնպես նույն բռնության են ենթարկվում։ Եվ այդ կանանց 17%-ը ստիպված արդեն չկարողանալով հետագա կյանքը Հայաստանում զարգացնել, ստիպված դիմում են այդ բյուրոներին ամուսնական, որ լքեն Հայաստանը, որ գնան ամուսնանան, նրանց կարևոր չէ ոնց եւ ինչպես, որպեսզի կարողանան հետագայում ապրել։ Այսինքն դա միգրացիով որոշ տոկոս կազմող կանայք են, կանանց միգրացիայի վերաբերյալ։ Եվ ինչ կարելի է դրա հետ կազմել։ Նորից ցեք չլսեցի։ Ահա, baby gender. Can you imagine? If the woman have a child and it's a baby child, girl child, the first reason that the family, that the mother-in-law said, we need boy, yeah? So it's normal then, we are three girls in the family. They can imagine there are 3 girls and the husband said, no, I want boy. I will marry to another one woman
and because she can give a birth to a boy. So that woman who have a baby girl, the only way her to survive in this world, in this life in Armenia, just to migrate from here. That's a problem. What to do in this case with that woman? What to do? How to solve the problem? I know. That's, of course, that's, yeah, what to do with that? Եթե կարելի է պատասխանեմ ձեր առաջին հարցին, այլ երկրների օրինակները ցույց են տալիս, որ օրենքով սահմանափակել սելեկտիվ աբորտները ոչ մի արդյունքի չի բերում։ Դա հանգեցնելու է անօրինական աբորտների քանակի աճմանը, միշտ էլ կգտնվեն գումարի կարիք ունեցող բժիշկներ համապատասխան ապարատուրայ, որոնք կկատարեն այդ սկաները եւ կորոշեն երեխայի սեռը ու համապատասխան աբորտը կանեն, եթե կինը ցանկանում են։ Այստեղ խնդրեմը ավելի մեծ է եւ ավելի հիմնավոր, անհրաժեշտ է բարձրացնել կնոջ դիրքը հասարակության մեջ, որը նաեւ կլուծի ձեր մյուս հարցը։ Բանը նրանում է, որ այսօր կանայք թե իրենց եկամուտների առումով շատ ավելի ցածր են եւ անկախ չեն իրենց ամուսիններից, եթե նույնիսկ ամուսնացած չեն, իրենք անկախ չեն իրենց ծնողներից, իրենց եկամուտները ոչ մեծ մաս չի կազմում ընտանեկան բյուջեում եւ երբ որ ծնողները մեծանում են, իրենց միակ ապավենը իրենց տղան է, չունենք սոցիալական ապահովվածության, ծերերի համար ապահովվածության ինչ որ համակարգ, որը երեխա չունենալու պարագայում կապահովի ծերերին ինչ որ բարեկեցիկ կյանքով։ Հետևաբար տղա ունենալը դա ծերության միակ ապավենն է այսօր Հայաստանում, որը հանգեցնում է տղաների այսպիսի տղա ունենալու այդպիսի մեծ ցանկության հետ։ Հետևաբար պետք է աշխատենք կանանց դերը բարձրացնելու, կանանց ստատուսը մեր երկրում եւ նրանց դերը բարձրացնելու վրա, ոչ թե փորձենք օրենքներ մշակել, որը ուղղակի սելեկտիվ աբորտների հետ, դա հետևանքի հետ է առնչվելու, ոչ թե հիմնավոր խնդրի։ Շնորհակալություն, ես ուղղակի մի շատ կարճ հավելում եւ հետո մեր արտավազդվնան, հետո հեղինեն։ Սրա հետ կապված մեր հետազոտությունները, ասացի, որ երկու հետազոտություն են կարել, բավականին լուրջ, համազգային մեկը 2011 թվականին, մյուսը 12-13 թվականների համար խորքային հետազոտություն են կարել, նաև դրա ազդեցությունը ժողովրդագրական հետևանքների վրա, երկու հետազոտություններն էլ մեր սայթում դրված է, կարող եք գտնել նրանք այնտեղ, UNFPA.am եւ որակական մասով ֆոկուս գրուպերի մասով երբ որ մենք անում ենք, առաջի պատճառը ինչի են տղա գերադասում, իսկ տղայի գերադասումը Հայաստանում մոտա միջինը 6 անգամ ավել է, հա 6 անգամ տղա են գերադասում, 4 անգամ քաղաք Երևանում եւ 10 անգամ շրջաններում։ Միջինը 6։ Առաջինը անվան շարունակությունն էր, հա, որ ցեղի շարունակությունը։ Երկրորդը գալիս էր հենց այն, ինչ որ արդեն ներկայացնողը ասեց, ապագայում իրենց պահելու հնարավորություն տղան ավելի շատ ունի, քանի որ մեր հասարակության մեջ տղամարդը ընկալվում է ավելի տնտեսապես մոբիլ եւ ավելի ունակ, որոշակի գումարներ վաստակել, որպեսզի ապահովել իր ծնողների ապագան։ Բայց ես իզուր չասեցի այն, ինչ որ ասեցի ամենասկզբից հարցը, փաստորեն ինչա տեղի ունենում։ Մենք սպանում ենք աղջիկներին, ունենում ենք տղա, տղաները 16 տարեկանում գնում են։ Ու էլի ոչ մեկին չենք ունենում։ Այսինքն այդ social safety net-ը ընդհանրապես դուրս է գալի մեջից, որը որ մենք հույս ունենք, որ մեր տղաներն են մեզ ապահովելու։ Այստեղ բավականին լուրջ խնդիր կա եւ մենք դրանով զբաղվում ենք եւ մենք շարունակենք ավելի խորքային հետազոտություններ արդեն այն տվյալների վրա, որ մենք ունենք եւ այո, առաջի բանը, որ պետք է անենք, դա կանանց դերը աղջիկ երեխայի արժեքը հասարակության մեջ բարձրացնելն է, որտեղ դու ինչքան ուզում ես աբորտը արգելի, առաջի հերթին աբորտը արգելել դա ամենամեծ սխալն է լինելու, որտեղ վերջի 10 տարվա ընթացքում Հայաստանից աբորտից ոչ մի մայրական մահացություն չի եղել, դա նշանակում է, որ որակյալ ծառայություններ են տրամադրվում երկրում, իսկ եթե արգելեցին գնալու են ընդհատակ։ Մեխանիզմներ, այո, փորձում են տարբեր է, Չինաստանում օրինակ ուզի անելուց առնվազն 2 բժիշկ պետք է լինի այնտեղ, որպեսզի սեռը չասեն, բայց Հայաստանում դա չի աշխատելու, որ 22 էլ դնես, իրար մեջ պայմանավորվելու են, այդ փողը կիսեն իրար մեջ,
Այսինքն կոռուպցիոն ռիսկերը այստեղ միանշանակ աճ է լինելու։ Դրա համար դա անիմաստ է անել։ Պետք է աշխատել բժիշկների հետ։ Ես շատ ուրախ եմ, եթե դա իսկապես այնպես է, որ դուք ասեցիք բժիշկներն են արձագանքում։ Իրականում այդքան էլ շատ չեն բժիշկները արձագանքում, որտեղ կարելի է հասկանալ ինչի, հա։ Իրանց հետաքրքրության շահերին է կպնում, բայց այո, պետք է աշխատել հասարակության հետ, պետք է աշխատել ծառայություն տրամադրողների, բժիշկների հետ, որպեսզի հասկանան հետևանքները, որովհետև համաձայն մեր հետազոտությունների, մինչև 2060 թվականի projection-ները, կանխատեսումները, որ նայում ես, 98,000 աղջիկ չի ծնվելու, այսինքն 98,000 ապագա մայր չի ծնվելու այս երկրում։ Ահա եւ քեզ կապը ժողովրդագրության եւ այս հետաքրքիր process-ի մեջ, որը որ տեղի է ունենում։ Լավ, իսկ ինչ վերաբերում է ձեր տվյալները, ճիշտն ասած չգիտեմ որտեղից են այդ տվյալները, որ դուք ասեցիք, ինձ թվում է մի քիչ սխալ է այդ տվյալները, այտենց բան չկա, մենք բավականին հետազոտություններ ենք արել։ Այսքանը շատ չխորանամ, Մերի Արտավազովնա, խնդրեմ։ Հարցը բավականի ցավոտ հարց է հայերի համար։ Սկսեմ ընդհանրապես աբորտների խնդրից։ Կարելի է ասել, որ մենք Հայաստանում բավականին մեծ նվաճումներ ունենք այդ հարցում, որտեղ մի 10 տարի առաջ մենք ունենք միայն DNC, այսինքն երբ որ աբորտ անում են կյուրետաժի ճանապարհով, որը բավականին շատ վտանգում էր կանանց կյանքը։ Տարիների ընթացքում մի շարք տեղական միջազգային կազմակերպությունների շնորհիվ հնարավոր եղավ բերել Հայաստան ժամանակակից միջոցներ։ Դա vacuum aspiration-ն է եւ դեղորայքային աբորտը։ Ինչ վերաբերում է դեղորայքային աբորտի, ես այդ ձեր հարցի հետ կապված, որ ասեցիք դեղատներում ազատ վաճառվում է, ասեմ, որ դեղորայքային աբորտը արվում է միզոպրոստոլ եւ մեֆիպրիստոն combination-ով, երկու դեղի կամ միայն միզոպրոստոլով։ Եթե միզոպրոստոլով արվում է բժշկական հսկողության տակ, դա էլի ընդունելի է։ Պարտադիր չի, որ լինի երկուսի կոմբինացիա։ Հիմա միզոպրոստոլը այդ սայտոտեկ դեղամիջոցը վաճառվում է դեղատներում առանց դեղատոմսի։ Օգտվելով դրանից, կանայք մեկը մյուսից լսելով, գիտեմ, որ այդ դեղը օգնում է, առնում են եւ օգտագործում են։ Այստեղ երկու հարց կա։ Ինչու են կանայք օգտագործում, ինչու անմիջապես գնում են դեղատուն, այլ ոչ թե բժշկի։ Եվ երկրորդը, ինչի դեղատունը տալիս է առանց դեղատոմսի եւ ոչ որևէ հրահանգ չի տալիս, ինչպես օգտագործել այդ երկու խնդիրներն, որոնք այո, սխալ ինստրուկցիա են տալիս։ Կոնսուլտացիան տեղափոխելա դեղատուն է։ Իսկ եթե ինստրուկցիան ճիշտ լինի, դա այդքան բարդության չի բերի, նաև ասեմ, որ կան երկրներ, որտեղ ձգտում են, որ կանայք տնային պայմաններում ընդհատեն հղիությունը։ Դեղը ստանում են, ինստրուկցիան ստանում են հիվանդանոցից, իրանց տներում անում են եւ Skype-ով եւ բժշկի հսկողության տակ կարողանում են վերահսկել այդ հղիության ընդհատումը։ Հիմա, եթե ուզում եք իմ տեսանկյունն իմանաք, ես չեմ ուզում, որ կանայք աբորտ անեն, նույնն էլ մեր կազմակերպությունը։ Ես չներկայացա ընտանիքի առողջության համահայկական ասոցիացիայի տնօրենն եմ, Pan Armenian Family Health Association, բայց մենք գտնում ենք, որ աբորտը չի կարելի արգելել, որտեղ աբորտը շատ հաճախ մարդիկ ստիպված են դիմում աբորտի։ Աբորտը պետք է համարվի որպես հրատապ միջոց, emergency procedures, բայց ոչ թե օգտագործվի կարգավորելու երեխաների քանակը, սեռը։ Այդ պատճառով մենք ձգտում ենք իրազեկել կանանց, որպեսզի նրանք իմանան, թե ինչպիսի բեղմնակախման միջոցներ գոյություն ունեն եւ որոնք են արդյունավետ, եւ հույս չդնեն անարդյունավետ միջոցների։ Ինչ վերաբերում է այդ սեռով պայմանավորված աբորտների, ուզում եմ նշել, որ մի 20 տարի առաջ եւ մի քիչ էլ ավելի շուտ ընտանիքներում մի 4 երեխա են ունենում կանայք եւ որևէ մեկը չէր մտածում, որ անպայման ընդհատի հղիությունը, որտեղ sense տենից ինչ որ մի տղա կծնվեր, լինում էր եւ ավել են բերում ունենում են։ Այս ամենը առաջացել է ծանր սոցիալ-տնտեսական պայմաններից։ Եվ մինչև կառավարությունը դրա մասին չմտածի, այս հարցը չի լուծվի։ Իսկ արգելելով աբորտները, լինի դա սեռով պայմանավորված որևէ այլ տիպի կամ դեղորայքային, ավելի վատ հետևանքներ կստանանք։ Շնորհակալ։
Հեղինե Մանասյան, հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոններ։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել UNFPA-ին, որ արդեն որերորդ անգամ այսպիսի քննարկումներ ա կազմակերպում եւ հարցը բարձրացնում է, իսկ հարցը շատ լուրջ է, ինչպես պարոն Հայրապետյան ասեց, UNDP-ի գնահատականներով հազարամյակի կիսամյակում մեջտեղներին Հայաստանի բնակչության սպասվող թվականակը 2.5 միլիոն է լինելու եւ ես նաեւ այս փաստը որ depopulation crisis in Armenia որ վերնագրվել է կոլոնիալների կազմակերպած հետազոտությունների հիման վրա սարքված սայթը իրոք ֆիքսում է փաստը, որը որ շատ մտահոգիչ եւ անհանգստացնող է։ Այս առնչությամբ ես ուզում եմ ձեզ հղել հետեւյալ հարցերը։ Դուք նախ եւ առաջ որպես քաղաքական միջոցառում ասացիք, որ պետք է բարձրացնել կնոջ դիրքը։ Դուք կարծում եմ չեք առարկի, որ դա շատ ընդհանուր հանձնարարական է, որը որ որևէ կոնկրետ պարտավորություն չի դնում որևէ նախարարության, որևէ կառավարության վրա։ Մինչդեռ շատ լավ գիտեք, որ կա նաև բնակչության զարգացման ռազմավարություն եւ այդ ռազմավարության մեջ նախատեսված միջոցառումների ցանկը նույնպես բավական վերացական են։ Այս կուզենայի իմանալ ուրիշ երկրներում ինչ կա եւ արդյոք դուք ունեք որևէ հանձնարարական, որը որ կոնկրետ է եւ որը որ հաշվարկված է։ Այ ենթադրենք թե դուք ասում եք կնոջ դիրքի լավացում, դա նաեւ նշանակում է էմանսիպացիա, զբաղվածություն, ավելի կրթված կին եւ դա նշանակում է, որ ավելի քիչ երեխաներ, ինչպես եւ հետազոտություններն են ցույց տալիս երբեմն, հա։ Հիմա ես կուզենայի իմանալ ինչ կարժենա, ինչ անել, որպեսզի երեխաների թիվը շատանա, որպեսզի կինը շահագրգիռ լինի եւ զբաղվածություն ունենալ եւ երեխաներ ունենալ եւ չգիտեմ, էլի ինչեր։ Ուրեմն այս մեկ մի քիչ ավելի կոնկրետ քաղաքական առաջարկ եւ երկրորդը ես ուզում եմ տեղեկացնել դուք գիտեք ձեր հետ մենք արդեն կիսվել ենք որ հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնները վերջերս երկու հետազոտություն է իրականացրել, մեկը հմտություններ եւ միգրացիա թեմայով, իսկ մյուսը մի թեմայով, որտեղ որ նաեւ որպես principal հետազոտող պարոն Աղաջանյանն է հանդես եկել եւ շատ արդյունավետորեն կոչվում է միգրացիան եւ սեռավարակների ռիսկերը։ Եվ ինքը 2500 միավոր է հետազոտվել բավական ներկայացուցչական ամբողջ հանրապետությունով մեկ նյութերը հասանելի են եթե վեպայքում չկան էլ մենք կտրամադրենք ցանկացած մեկին որ հետաքրքրված է սրանք բերում են նոր տվյալներ կնոջ վարքագծի միգրանտի ոչ միգրանտի հաճախակի միգրացվողի ոչ այնքան հաճախ միգրացվողի որ շատ հարուստ տվյալների շտեմարան է ես կուզենայի իմանալ քանի որ դուք այդ բազան ունեք, ես ուզում եմ իմանալ արդյոք դուք հասցրել եք մի քիչ փորփրել ու հասկանալ, թե կան արդյոք նոր միտումներ, որոնք որ մի քիչ հույսի տեղիք են տալիս, ի տարբերություն այն ամենի, ինչ դուք այստեղ ներկայացրեցիք։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցերի ու կարևոր հարցերի առաջադրման համար, չգիտեմ ինչքանով այն ուղղված է հարցը, կանանց դերի հետ կապված հենց երեք ճիշտ ասած Երևան պետական համալսարանի գենդերային կենտրոնի կազմակերպած կոնֆերանսն ենք, որտեղ քննարկվում էր հենց այս հարցը, ինչպես բարձրացնել կնոջ դիրքը աշխատաշուկայում այսօրվա հայաստանյան պայմաններում, իհարկե բազմաթիվ հետազոտություններ ներկայացվեցին, միջազգային կարծիքը ներկայացվեց, ես անձամբ մեծ գենդերի մասնագետ չեմ, բայց ինձ թվում է դա պետք է լինի միջազգային փորձի հիման վրա ուսումնասիրելով այն մեխանիզմները, որոնք ազդում են եւ որոնք չեն ազդում, բայց առաջերտին պետք է փորձենք ապահովել հավասարություն մեր հասարակության մեջ, թե ընտանիքում, թե աշխատաշուկայում, թե արդեն որ նախարարությունների վրա է ընկնում, ճիշտ ասած մասնագետ չեմ կարող ասել, բայց միգուցե արդեն քաղաքական ոլորտի հետ առնչվող մարդիկ կարող են վերցնել այս բոլոր գիտաժողովների արդյունքներ ուսումնասիրել ու միգուցե քաղաքականություն մշակել։ Ցավոք սրտի չեմ կարող օգնել։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ցավոք սրտի ժամանակ չեմ ունեցել, անձամբ ինչ չեմ վարձատրում Հայաստանի մասին ուսումնասիրություններ անելու, ես դա անում եմ իմ ազատ ժամանակի հիմնական այնպես որ ցավոք սրտի նոր տվյալները չենք նայել դեռ, բայց մեծ հաճույքով կնայենք հետագայում։ Ինչ վերաբերվում է կանանց դերի բարձրացմանը, գիտեք, եւ ուրիշ երկրներում փորձի, հա, հետ ասեմ, լավագույն փորձը, որ այսօր ունենք, որ աճելը ծնելիությունը երկրներում եւ էֆեկտիվ է աճել, դա Ֆրանսիան եւ Շվեդիան են։
Չեմ ուզում Ֆրանսիայի օրինակը քննարկել, որտեղ այնտեղ շատ խնդիր կա, որ միգրանտները շատ են այնտեղ, դրա համար են բերում, չնայած կան հետազոտություններ, որ ցույց են տալիս, ինչպես Արիսակ նշեց, միգրանտները շատ ավելի ցածր երեխա են ունենում, քան ցածր թվով երեխաներ են ունենում, քան թե ասենք իրենց երկրներում որ մնային։ Այնպես որ դա առանձնապես չի ազդում, բայց կնոջ դերի հետ կապված ուզում եմ հատկապես նշել Շվեդիայի օրինակը։ Շվեդիայում վերջ 93 թվականից մինչև հիմա ծնելիությունը 1.53-ից բարձրացել է 1.94 մոտավորապես 20 տարվա մեջ։ Եվ գիտեք ինչն է եղել պատճառը։ 1.53-ից Պատճառը եղել է հետևյալը. երբեք իրանք target չեն արել, չեն ուղղել իրանք քաղաքականություն, թիրախավորել իրանք քաղաքականություն ծնելիություն բարձրացնելու։ Երբեք չեն մտածել, որ այնպես պայմաններ ստեղծենք, որ փողով երեխա ունենան, այսինքն չգնեն երեխա։ Ուղղել են իրանք քաղաքականությունը գենդերային հավասարությանը։ Այսինքն բերել են աշխատանք եւ ընտանիք մի կետում հատել են, որտեղ որ կինը արդեն չի վախենում, որ ինքը որ երեխա ունենա, ինքը ավելի քիչ կրթություն կունենա, երբ որ ինքը շատ երեխա ունենա, ինքը ավելի վատ կարիերա կունենա, երբ որ ինքը շատ երեխա կունենա, ինքը ավելի շատ կյանքի լավ որակյալ կյանքից ուրեմն մեկուսացված կլինի եւ այլն եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, սրանք շատ բավականին թանկ ծրագրեր են, նույն Ֆրանսիան էլ, Շվեդիան էլ ծախսում են իրենց ներքին համախառն արտադրանքի, այսինքն պատկերացնում եք, չէ՞, այդ երկրների ներքին համախառն արտադրանքը 3%-ից ավելին։ Հայաստանի, ասենք, մի քանի տարվա ներքին համախառն արդյունքն է, բայց ուզում եմ ասել, որ Շվեդիայի օրինակը շատ, իմ կարծիքով շատ օրինակելի է հենց այդ առումով, այո, կնոջ դերը բարձրացնելով մենք լուծում ենք ինչ որտեղ նաև ժողովրդագրական հարց, որովհետև երբ որ կնոջ գիտելիքները մեծանում են կնոջ կրթվածությունը այդ պիրիխոդնի անցողային ժամանակաշրջանում այո առաջի ռեակցիան լինում է ավելի քիչ երեխա ունենալ բայց երբ որ արդեն դա ստաբիլանում է եւ կա social safety net կա ինչ որ բաներ որ ցույց է տալի որ կինը ոչ մի բանով չի տուժելու երբ որ եթե ինքը ունենա 1-ից ավել երեխա այդ դեպքում սկսում է աշխատել հակառակ տարբերակը եւ մենք ունենք Շվեդիայի 20 տարվա մեջ համարյա բերել են հասցրել են հասարակ վերարտադրողության կարծում եմ սա ցուցանիշ է Շատ գներեք, շատ խոսին գոր, ուղագի ասնույթը շատ գերակրվեք, ինչպես կտեսնեք 4 ամիսով հղի եմ եսալ։ Փորձով կիսվեք, մենք էլ ստեղ փորձենք։ Հարցումս հետևյալն է, ինչպես գիտենք, ամեն ինչի հիմքը education and information է։ Կան այսպեսի գետրոններ, women's գետրոններ, որ գրնա նույնիսկ երեխա աղջիկ, ասենք թե 14-15, unwanted pregnancy ունեցած, կամ գինը, որ երեքա զավակ ունի և չուզեր զավակ ունի, կամ migrant ամուսին ունի, կացած է չուզեր գուզե հղույություն է վերջացնել։ Կա գետրոններ, որ այս դիգինին կամ օրիորդին գրնան discreetly առանց զնողքին ընդունել Գիտեմ, որ AGB-ուն հոստեղը women's պաներ ունի, այս խումպերը գամ գարավարությունը այսպեսի գետրոններ ունի, գամ գմդած է ունենալ, ըլա Երևանի մեջ, ըլա շրջաններու մեջ, շնորհակալություն։ Ներողություն, ես մի քիչ շատ եմ անում, բայց երևի ինֆորմացիան նաև իմ հետ է դրա համար, այսինքն մեր հետ այդ ինֆորմացիան մենք ունենք։ Այն ինչ որ դուք ասում եք, մենք ունենք այսպես կոչված ցանց երկրում, որը որ կոչվում է Family Planning Units,
որը որ հիմնվեց 2000 թվականին եւ ինչեւ այսօր աշխատում է միտեղ ավելի լավ, միտեղ ավելի վատ, բայց ինչ որ բան որտեղ նաեւ consultancy է տրամադրվում, հա, խորհրդատվություն է տրամադրվում։ Դա վերաբերվում է հիմնականում ավելի շատ ամուսնացած կանանց կամ զույգերի, այսինքն ամուսնական զույգերի։ Դրանից բացի մենք 2008 թվականին մենք որ ասում եմ եսի նկատում եմ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը UNFPA Եվրոմիության հետ մի ծրագիր սկսեցինք երիտասարդների վերարտադրողական առողջության հետ կապված եւ establish արեցինք 34 խորհրդատվական երիտասարդների բարյացակամ այսպես կոչված կենտրոններ ամբողջ Հայաստանով։ Ցավոք սրտի իրանք աշխատեցին որոշ ժամանակ, մինչդեռ ծրագիրը իրականացվում էր, հենց ծրագիրը ավարտվեց, ցավոք սրտի, քանի որ չհաջողվեց ինտեգրել այդ կենտրոնները առողջապահական համակարգի մեջ, այդ կենտրոններից շատերը, հիմնականում համարյա թե բոլոր կենտրոնները, չհաշված 1-2, որը որ հիմնված էին առողջապահական հիմնարկներում, հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում, պահպանվեցին, մնացածը ոնց որ թե փակվեցին, գնացին։ Եվ պատճառը այն էր, ես կարծում եմ պատճառը այն էր, որ չինտեգրվեց առողջապահական համակարգի մեջ դա։ Եվ պատկերացրեք, մենք ունենք բավականին մեծ այցելություն երիտասարդների այդտեղ, որտեղ դա միակ տեղն էր, որտեղ որ դուք, ինչպես ասեցիք, առանց ծնողների կարող էին որակյալ խորհրդատվություն տային։ Եվ դա կարծում եմ շատ կարևոր է, ես իմ փորձից 16 տարեկանում, երբ որ ուզում ես նման խորհրդատվություն ստանալ եւ ես մեծացել եմ սովետական միությունում ես լուրջ մի քանի ամիս խնդիր ունեի որտեղից գնամ այդ խորհրդատվությունը ստանամ եւ նույն բանը կարծում եմ հիմա է կատարվում ոչ մի տարբերություն չկա եւ այդ կենտրոնները այո շատ ճիշտ նշեցիք պետք է ստեղծել եւ ունենալ եւ ինտեգրել դրանք համակարգի մեջ առողջապահական առանց դրա ինքը չի աշխատում այո ծրագիրը եղավ աշխատում է որոշակի ֆինանսավորումը ծրագիրը ավարտվեց վերջ քանդվում է այդ համակարգը 34 ստեղծելուց հետո 4-5 հատ այսօր չի աշխատում երևի։ Կառավարությունը չի գնար որոշում առնել այդ ուղղությամբ։ Երևի թե կրնա, բայց դե գիտեք հիմա ոնց ուզում եմ մի բան էլ ասել, իհարկե ամեն ինչ իդեալական չի, մենք շատ լավ գիտենք, բայց եթե մենք հետ նայենք 2005 թվականին, երբ որ ես նոր եկա այս աշխատանքին եւ փորձում էի պրոմոտ անել դպրոցներում առողջ ապրելակերպի, այդ թվում նաև վերարտադրողական առողջության դասընթացները, շատ բարձր պաշտոնյաներից մեկը ինձ ասեց, ուզում ես մեր աղջիկներին անբարոյական դարձնես, կարծում եմ այդ մոտեցումը այսօր փոխվել է, կա հասկացողություն, որ վերարտադրողական առողջությունը կարևոր է, որ պետք է եւ դրա ամենալավ ապացույցը այն է, որ մենք այսօր 4 տարի դպրոցներում 8, 9, 10, 11 դասարաններում ունենք դա ուրիշ խնդիր ինչքան էֆեկտիվ է դա տրվում, ինչքան լավ է տրվում եւ այլն, բայց պարտադիր դասընթաց ունենք դպրոցներում վերարտադրողական առողջության վերաբերյալ։ Սա կարծում եմ արդեն բավականին լավ ցանկում է եւ շարժվում ենք առաջ։ Այո, կարող են երևի ընդունել, բայց ժամանակ է պետք։ Մեր աշխատանքը պետք է այդ ճնշումը տակից պետք է լինի, որ այդ որոշումները ընդունեն, որովհետեւ մարդիկ դեռ են մտածելակերպով են ապրում սովետական միության, որ մենք սեքս չունենք։ Երկրում սեքս տեղի չի ունենում իրականում։ Չէ, դա ծիծաղելի է հնչում, բայց շատ մարդիկ, ես ասում եմ, ինձ ասում է մեր աղջիկին ուզում ես անբարոյական դարձնես, այսինքն դա շատ բանի մասին է խոսում։ Եթե կարելի է մի բան ավելացնեմ հարցի վերաբերյալ, ելնելով մեր խորը հարցազրույցներից, կանանց մեծ մասը պնդում են, որ ոչ մի տեսակի խորհրդատվություն իրանց հետ չի կատարում։ Ոչ միայն երբ որ աբորտների մասն է խոսքը, այլ նաև սեռավարակների ժամանակ։ Միգրանտ ամուսին ունեցող կանայք սեռավարակների սիմպտոմներով գնում են բժշկի մոտ եւ չեն ստանում ինչպես հետագայում կանխել սեռավարակների ձեռքբերումը։ Ոչ միայն այդպես, այլ նաև սեփական փորձից մի անեկդոտ այսպես ասած պատմեմ, գնացել ենք մարզկենտրոններից մեկի կանանց կենտրոն բժիշկների հետ զրուցելու հատուկ օրեր մոտակա բոլոր գյուղերից եկել շարվել են կանայք իրանց կիսուր մայրիկների հետ, ընդ որում խորհրդատվությունը անպայման կատարում է կիսուր մայրիկների ներկայությամբ, հարսը միայնակ չպետք է մտնի գինեկոլոգի մոտ,
Ամբողջ գյուղը շարված էր, դուռը բժշկի բաց էր, ներսում 3 հոգի էլ նստած էին։ Մենք մտանք զրուցելու բժշկի հետ, մի երկու բառ հարցնելու համար, բուժքույրը մոտեցավ եւ ես մի քանի գյուղերի ներկայացուցիչների ներկայությամբ գոռալով ասեց. «Եկել եք աբորտի»։ Դիսկրետ խորհրդատվության մասին խոսք գնալ չի կարող, երբ որ առանց կիսուր մայրիկների հարց իրավունք չունի գինեկոլոգի մոտ գնալու եւ խորհրդատվություն վերցնելու, երբ որ ամուսինը միգրանտ է գնում գալիս է սեռաբարակների վերաբերյալ, հակաբեղմնավորիչների վերաբերյալ, այնպես որ խնդրեմը մեծ է։ Չէ, դուք շրջաններում դուք եղել եք, իսկապես շատ հարցեր։ Լավ, եկեք հերթով, եթե բան եք ասել, ես խոսք տամ, խնդրեմ։ Մարգարիտա Հովսեփյան, բազմազավակ մայրերի աջակցության միավորում հասարակական կազմակերպության նախագահ։ Այստեղ խոսվեց կնոջ դերը բարձրացնելու մասին, բայց ցավոք ներկայացվող այդ կնոջ կերպարը, երբ որ նա կարիերայով է զբաղվում եւ ունի համապատասխան աշխատանք եւ դիրք, դա պայմանավորված չէ շատ երեխաներով։ Արդյոք դուք ձեր հետազոտությունների ընթացքում չեք եկել այն եզրահանգման, որ պետք է նաև ներկայացվի բազմազավակ մոր դերը եւ մոդելը փոխվի, ավելի ես ինքս բազմազավակ եմ, ունեմ 5 որդի եւ ես իմ նախաձեռնությամբ գրանցել եմ կազմակերպությունը, որպեսզի այդ գաղափարը ավելի զարգանա եւ բազմազավակ մոր կերպարը փոխվի մեր երկրում եւ դրանով նաեւ ծնելիության ապահովում եւ այդ խնդրի իրոք հարցը։ Ինձ թվում է գաղափարը շատ լավն է, սակայն ինչպես նշվեց արդեն Հայաստանում ծնելիության անկումը պայմանավորված է սոցիալ-տնտեսական պայմաններով, երբ որ սովետական միությունը փլուզվեց եւ ժողովուրդը հայտնվեց շատ ծանր սոցիալական պայմաններում, ծնելիությունը անմիջապես ընկավ։ Մարդիկ ուղղակի պայմաններ չունեն երեխաներ ունենալու։ Ունեն մեկ կամ երկու երեխա եւ գերադասում են, որ դրանցից գոնե մեկը տղա լինի։ Ասենք այս պարագաներում շատ լավ կլիներ բազմազավակ մոր դերը որպես դրական կերպար, որպես արժեք ունեցող կերպար իհարկե բարձրացվեր, սակայն մինչև դա անելը ինձ թվում է անհրաժեշտ է սոցիալական պայմաններ ապահովել դրա համար։ Սակայն ողջունելի է ձեր նախաձեռնությունը իհարկե։ Շնորհակալություն, խնդրեմ զոք։ Լիլիթ Ավետիսյան, Կանանց ֆորում հասարակական կազմակերպության նախագահն եմ։ Ես պետք է վերադառնամ նախորդ խոսակցությանը, լիովին համաձայն եմ նրա հետ, որ ասվեց առաջի կետը, որ տղաներ են ուզում, որ ծնվի ազգանունը շարունակելու հետ կապված, երկրորդ կետի հետ մի քիչ համաձայն չեմ, ճիշտ է ես ասելու եմ նրա մասին, ինչ մեծ մասամբ քաղաքներում է, ոչ թե գյուղերում, պատկերների մասին է խոսքը։ Կարող եմ ասել, որ բարձրագույն կրթություն ստացած կանանց թիվը շատ ավելի բարձր է, մոտ մի 15-18%-ով ավելի բարձր է, քան տղաների թիվը, եւ աշխատող կանայք այսօր սկսել են վաստակել բավականին լավ, եւ արդեն կոտրվում է այդ մոտեցումը, որ տղամարդիկ են վաստակում եւ հետագայում տղաների վրա է հույսը դրվում, դա մեկ, ավելի թարմ երևի տվյալների մասին է խոսքը, եւ ուզում եմ այսպիսի բան էլ ասեմ ընտանիքում ծնելիության հետ կապված։ Նշեմ, որ արդեն բարձրագույն կրթություն ստացած կինը եւ աշխատող կինը չի վախենում շատ երեխաներ ունենալ, լիովին հակառակն է։ Ավելի ճիշտ քայլ առ քայլ ենք դրան գնում, բայց հիմա այդ կանայք ավելի պատրաստ են ավելի երեխաներ ունենալ, քան մի 5 տարի առաջ էր։ Դա հետազոտություններ են եւս, այսքանն էի ուզում ասել, շնորհակալություն։ Ճիշտն ասած կանանց այդ աշխատանքի հետ կապված երեկվա կոնֆերանսի տվյալները կարող եմ մենակ ասել, անձամբ չեմ ուսումնասիրել, բայց ստատիստիկան ցույց է տալիս, որ կանայք շարունակում են շատ ավելի քիչ զբաղված լինել աշխատաշուկայում ու նույն աշխատանքի դիմաց ստանալ անհամեմատ ցածր աշխատավարձեր, քան տղամարդիկ։ Չգիտեմ տվյալները իրանց մոտ որտեղից են, ձերը որտեղից են, ես չեմ արել հետազոտությունը, չեմ կարող պատասխանատու լինել։ Երկրորդը ինչն էր վերաբերում։
որ կա զարգացած կանայք, որոնք արդեն աշխատում Այո, են։ դրա հետ իհարկե չգիտեմ կոնկրետ հետազոտություն չեն կարել, չգիտեմ, բայց համաձայն եմ փաստի հետ, որ երբ որ գյուղական համայնքներում պայմանավորված ծանր սոցիալական պայմանները ծնելիություն ընկնում է, իհարկե երբ որ կինը սկսում է աշխատել եւ ընտանիքի եկամուտները բարձրանում են, դա պետք է որ ապահովի ավելի բարձր ծնելիություն։ Ես նկատի ունեի մոտեցման, ես խոսում եի մոտեցման մասին, որ Շվեդիայի օրինակն է շատ լավ բերվեց, որ մոտեցումը արդեն կոտրվում է։ Հնարավոր է։ Իսկ ինչ վերաբերվում է այդ ձեր ասացին, գիտեք, դա էլ է արդեն փոխվում, որովհետև եթե համեմատենք 10 տարի առաջ այդ վարձատրման հարցը կին եւ տղամարդի, այսօր պատկերները արդեն փոխվել են։ Այդ տարբերությունը արդեն բավականին քչացել է։ Դա մեր հետազոտություններն են։ Շատ լավ։ Ես ուղղակի երկու բան ասեմ, հա, անհավանական է, բայց մեր հետազոտությունը սերով պայմանավորվածի ցույց տվեց, որ ամենաբարձր եկամուտ ունեցող եւ բարձր կրթական ցենզ ունեցող կանայք ամենաշատն են դիմում սերով պայմանավորված աբորտի։ Եվ շատ հետաքրքիր է, երբ որ իմ համար դա գաղտնիք էր, երբ որ ես փորձեցի դա ներկայացնում էինք արդյունքները ուրեմն պրես կոնֆերանսի ժամանակ, եւ գիտեք, որ մեր մեծամասնությունը, հա, ժուրնալիստների դա կանայք են, երիտասարդ կանայք են, եւ ես այսպես ասում եմ, շատ տարօրինակ արդյունք ստացանք, որ այսպես ու չենք հասկանում, որտեղ դեռ խոսքս չվերջացրած մի քանիկին միանգամից ասեց, իհարկե ուզում են, որտեղ շատ եկամուտ ունեն, ուզում են իրենց հարստությունը թողեն տղային։ Գիտեք, ինչի ես սա ասեցի, որովհետև այո, միգուցե եւ փոխվում է, բայց ժողովրդագրությունը եւ ընդհանրապես մենտալիտետը ազգային, դա իներցիոն գործընթաց է։ Այսօր եթե փոխվեց 20 տարի, 25 տարի հետո մենք նոր տեսնելու ենք դրա արդյունքը։ Այսօր մենք ունենք այն արդյունքը, ինչ որ մենք ունենք 20 տարվա առաջ ունեցած մենտալիտետի։ Եվ Հայաստանում շատ երեխա ունենալու ցանկությունը մինչև 90-ական թվականների իմիջայլոց Եվս մեր հետազոտությունից եմ ասում, մեծ հավանականություն կա, որ պայմանավորված էր տղա ունենալու ցանկությամբ, որովհետև եթե դուք նայեք 3-ից ավել երեխա ունեցած ընտանիքների թիվը, մոտ 60%-ը վերջի փոքր երեխան ընտանիքում դա տղան է, այսինքն տղան ունեցել են եւ իրանց վերարտադրողական վարքագիծը, այսինքն ակտիվությունը համարել են ավարտված 3-4 երեխա ունենալու դեպքում Այնպես որ այստեղ կան բաներ, որ քննարկման առարկա են, շնորհակալություն հարցի համար։ Ես հետ համաձայն եմ։ Այստեղ ու հետո նոր դուք, հա, խնդրեմ, ու հետո Իրինան, հա, շնորհակալություն։ I want to say something about this issue of raising women's status and women's position in society. And we've talked about economic empowerment. But this is obviously a very difficult and big challenge in a country where employment opportunities generally are very limited. What I really want to suggest for us to focus on political empowerment. This is something that can be much more easily engineered politically, involving women in political leadership. And that would have perhaps a much greater demonstration effect on society. When we see, when people will see women members of parliament, not like now, they are barely 10% or so, but maybe reaching 11%, but reaching to the levels that they are in Sweden, Norway, Finland, and even in countries like Rwanda in Africa, where more than 50% of members of parliament are women. And it's also, of course, empowering women politically, locally, giving women power in the local level, and the Mars level, and even in the level of community. Again, this is, I think, is easier to accomplish than create new jobs and new economic opportunities. And I just want to, I mean, I'm sorry, the member, Mr. Pogosyan, who was there, I wish he was still here, I could answer it. Okay, we can direct this question to him again. But I want to also mention that at Yerevan State University, we have now established a program that is funded by USAID
This is a partnership between our university and Yerevan State University to promote, it's called Women's Leadership Program, and I happen to be the director of that program on the part of our university, and we have just recently established a Center for Gender and Leadership Studies at Yerevan State University. In fact, now they're having their first international conference as we speak. We had first day yesterday and the second day is today, and I had a very difficult choice whether to be here or be there. But one of the goals of that program, of that center, is to promote women's leadership, including women's political leadership. And I hope that you all, especially those of you who are involved with NGOs, women's NGOs, or women's-focused NGOs, will work with the new Center for Gender and Leadership Studies at Yerevan State University and collaborate towards that goal of women's empowerment, especially in the political area. Thank you. Ես կուզենայի վերադառնալ ներկանամ Իգինա Դավթյան միգրացիոն պետական ծառայության պետի կուզենայի վերադառնալ աբորտների խնդրին, այստեղ խոսվեց մասին տարբեր ասպեկտներով, բայց ես կուզենայի ասել, որ հարցը նաև բարոյական հարցության մեջ կարելի է դիտարկել։ Եկեք չմոռանանք այնուհանդերձ, որ աբորտը ամբողջ ցիվիլ աշխարհում դիտվում է որպես մահացականություն։ Գուցե շատերը համաձայն չլինեն, բայց նաև քրիստոնեական աշխարհում այդպես է դիտվում։ Եվ կարծում եմ, այստեղ պետությունը, ինչպես նաև հասարակական սեկտորը մեծ անելիք ունի, որպեսզի հասարակության մեջ այդ ընկալումը լինի, որ դա, այսպես ասած, ցանկալի, չասեմ արգելված, օրենսդրորեն միանգամայն համաձայն եմ, ոչ մի արդյունք չկա եւ ավելի հետևանքներ կունենա, բայց հասարակության մեջ ձևավորվեց անհանդուրժողական մթնոլորտը եւ զույգերը, շեշտում եմ զույգերը, ոչ միայն կինը, այլ նաեւ ամուսինը շատ պատասխանատու լինեն այն հարցում, հղիության հարցում, այսինքն հասկանան, որ դրա հետևանքը, եթե պետք է լինի աբորտ, ուրեմն այդ հղիությունը պետք է ինչ-որ ձևով կանխատեսել։ Շնորհակալություն, ուրիշ հարցեր։ Խնդրեմ։ Այս վերջի հարցն է։ Իզաբելա Մուրադյան, հանրային խորհուրդ, ներեցեք, իսկ չեք կարծում հետազոտություններ կատարելիս, որ իրականում Հայաստանը արդեն գրեթե 100 դար ապրում է փակ մատրիարխատի վիճակում, որովհետև իրականության մեջ մենք բոլորս դա գիտենք, յուրաքանչյուր տղամարդ ղեկավարվում է կամ իր մոր, կամ իր կնոջ, կամ իր սիրուհու կողմից, եւ մեր կողմից դա այդքան է գեղեցիկ չի անընդհատ շեշտելը, որ կա անհավասարություն, ու եթե իրոք կա, то դա ավելի շատ դեպի օգուտ մեզ է։ Դա մի կողմից, երկրորդ հարցն էլ այն է, որ դա երբ որ հետազոտությունները կատարում եք, կանանց չափը եւ հիմա նույնիսկ ականատես կարելի է լինել փողոցներում, տրանսպորտում, նույնիսկ այստեղ նստած, որ հիմա մենք հաշվենք, վստահ եմ, որ կանայք շատ ավելի շատ են եւ որոշ չափով մենք ենք ուղղորդում այդ process-ները։ Չեք կարծում, որ իրականում մի քիչ ավելի պատասխանատու կանայք պետք է գտնվեն եւ ոչ թե ինչ որ վերացական պրոբլեմների շուրջ խոսեն, այլ կողմնորոշեն ավելի կոնկրետ անելիքները, որոնք պետք է այսօր արվեն։ Շնորհակալություն։ Մի քիչ ընդհանուր հարց է իմ կարծիքով, ու երևի թե մի ամբողջ հետազոտության թեմա է։ Ինձ հատկապես միշտ հետաքրքրել է տղամարդկանց համատարած բացակայության ընթացքում պատրիարխալ հասարակություն վերարտադրելը, դա մի երևույթ է, որ հետազոտության կարիք ունի։ Ու իրոք ասենք երբ որ նայում ենք ընդլայնված ընտանիքներում հիմնականում ընտանիքի մայրն է, հա, կիսուր մայրիկ կերպարն է, այսպես ասած լինում ընտանիքում որոշում կայացնողները, բայց երբ որ նայում ենք ավելի երիտասարդ կանանց, որոնք ապրում են ընդլայնված ընտանիքներում, տեսնում ենք, որ նրանց որոշում կայացնելու ընդհանրապես ոչ մի հնարավորություն տրված չէ։ Այնպես որ այստեղ իրոք հետաքրքիր երևույթ է, որ առանձին հետազոտության ենթակա է։ Միանշանակ ասել, որ սխալ կարծիք ունենք, որ կանայք են կառավարում այս հասարակությունը, սխալ կլինի, ու հատկապես երբ որ տեսնում ենք կառավարության ոլորտով, երբ որ ամբողջ որոշումները ընդհանրացված են տղամարդկանց ձեռքում, արդեն
ընտանիք համեմատել ընդհանուր հասարակության հետ մի քիչ սխալ կլինի առանց կոնկրետ տվյալների այս դեպքում, բայց իրոք հետաքրքիր երևույթ է։ Շնորհակալություն, չեմ կարող ավելի շատ համաձայնել ձեր մտքի հետ, քան ասեցիք, պատասխանատու կանայք, հա, որովհետև հետազոտությունները, երբ որ մենք արեցինք բռնության վերաբերյալ հետազոտություն, 50%-ից ավելի կանայք պատասխանել էին, որ տղամարդը ունի առնվազն մեկ բարոյական պատճառ էին տվել, ինչի իրավունք ունի կնոջը ապտակելու։ Կարծում եմ այո, մեր հայկական հասարակության մեջ կանայք պետք է ավելի պատասխանատու լինեն եւ հասկանան, որ ասենք ճաշը ուշացնելու համար ապտակելու իրավունք ամուսինը չպետք է ունենա եւ դա պետք է չընդունեն։ Պատճառներից մեկը դա էին նշել, օրինակ եմ ասում, հա, մի քանի բան կար։ Էլի մեր սայթում դրված է, կարող եք նայեք 2008-9 թվականներին համազգային հետազոտություն է արվել։ Շատ հետաքրքիր տվյալներ կա։ Շատ շնորհակալություն դոկտոր Սևոյան, այս հետաքրքիր ներկայացման եւ հետաքրքիր կարծում եմ քննարկման համար։ Բոլորիդ հրավիրում եմ ճաշի, որը տեղի կունենա Armenia Brasserie ուրեմն ռեստորանում, երրորդ հարկում կարիդորով մինչև վերջ եւ մի հարկ ավել։ Մի հարկ բարձրանում ենք այնտեղ, ժամը 2-ին սիրով սպասում ենք ձեզ նորից այստեղ եւ մենք կլսենք ներկայացում Հայաստանի ապա բնակեցման մասին Կոլոլյան ֆոնդի կողմից ուրեմն ֆինանսավորված եւ շատ հետաքրքիր ներկայացում է լինելու։ Շնորհակալություն, մի ժամից կհանդիպենք այստեղ։ Հա, you can leave it here.
Բարի վերադարձ, welcome back։ Սկսենք մեր երկրորդ մասը օրվա, որը որ սկսում ենք մեր հաջորդ զեկույցով Հայաստանի բնակչության թվի անկումը, որը իրականացվել է Կոլոնիալ ֆոնդի աջակցությամբ եւ մինչեւ ներկայացումը սկսել է, ես խոսք ուզում եմ տալ պարոն Վահան Կոլոլյանին, ով որ կներկայացնի աշխատանքները եւ խոսի մի քիչ նաեւ երևի ֆոնդի գործունեության մասին եւ ներկայացվող փաստաթղթի մասին։ Խնդրեմ պարոն Կոլոլյան։ Շնորհակալություններ։ Առաջին գուզեմ հայտնել մեր շնորհակալությունը Գարիկ Հայրապետյանի եւ UNFPA-ի, որ մեզի հրավիրեցին հոս մեր այս դարված աշխատանքը ներկայացվի։ It gives me pleasure to be here to support our
local partners who have done the heavy lifting, who have done the work on this depopulation study of Armenia. We face a crisis, as we all know, of depopulation in this country. I'm told the numbers are as high as over 50 families a day are leaving Armenia. Ուրեմն այս լուրջ հարցը պետք է մեր մոդեցումը այս է, որ չենք ուզեր իբր արտասահմանի հայ միայն քննադատել Հայաստանը եւ ասել որ այսպես պետք է անենք, այնպես պետք է անենք, մեր գործիքով հոս ներգա համասարաններով եւ ներգա մարմիններով պետք է այս բրբդումը լա, որ ինչու կբադահի, ոչ թե միայն կբադահի, այո, գիտենք կբադահի, ինչու կբադահի եւ այդ հարցը ձեզվի եւ ժողովուրդը հետաքրքրվի եւ ասիգա նյութ դառնա ամենակարևոր նյութը երկրին համար, որբեսի գարենա երկիրը պատրաստեր իրեն նպատակները եւ գործերը. So as a diasporan Armenian, my objective has been to support local academics and local think tanks. So it gives me great pleasure to say to you that we have had the good fortune of working with 4 exceptional academic groups. They include the Russian Armenian Slavonic University, the Yerevan State University, an independent group composed of Balayan, Gakavyan, and Mejlumian, and also the Harar Maruchian Foundation. Now I have to comment, Betke Nagadi arnem որ այս արդու երբ որ կոնֆերանս բացվեցավ, ներկա էին բարոն Հակոբ Հակոբյան, նույնադեն փոխ նախարար բարոն Արայիկ Բեդրոսյան, բայց նշմարեցի որ բացվել են հետո այս կոնֆերանսին հիմա ներկա չեն կացերը Կրնամ կնահատել, որ ուրիշ գործեր ունին սպաղած են, բայց բարոններ, ուզեմ ցեզի ղրգել իմ պատկամս, որ ասկեց ավելի կարևոր հարց չի գա Հայաստանի. This crisis of depopulation must be addressed. Our enemies are rejoicing at the fact that our country is reducing in numbers. Միշտ փորձած ենք Հագարակ որ ասի դխուր հարց է ծևովը եւ դժվար հարց է, բայց պոզիտիվ ծևով մոդենալ։ Ասելով որ ինչ են արևելությունները Հայաստանի, ամենամեծ արևելությունը Հայաստանի հայերն են, անձերն են, որ գփնդրեն opportunity, գփնդրեն գարիկ, որ ինքնին հարաճացնեն. This country's human resources are its primary asset, and it is incumbent on the government, on institutions, and on the diaspora to support these human resources that so deserve to build a new Armenia. On that note, I would like to invite Lena Muradyan to come and present the work of this very, very serious group that has produced excellent work. Lena. Հարգելի հյուրեր, ձեր թույլտվությամբ ես զեկույցը կներկայացնեմ անգլերեն լեզվով, հարցերին պատրաստ ենք պատասխանել հայերեն նաև. So, as Mr. Koloyan mentioned, the research study we would like to present to your attention today is called the Depopulation Crisis in Armenia and was conducted by 4 non-partisan research groups in Armenia. As known, emigration from Armenia has reached unprecedented levels, with recent surveys showing that a large portion of population of Armenia today wants to emigrate. Emigration is currently posing 2 major threats to Armenia. First of all, brain drain saps the country of the intellectual potential that could be used to produce and export knowledge-based products.
and recent phenomenon of family emigration, which really threatens Armenian economy. As known, for example, in 2009, Russia introduced its compatriots immigration program aimed at bringing people to the north. The program offered a grant, a job, and privileged conditions to buy property as well as Russian citizenship. Well, according to Armenian Migration Service, total of 26,000 Armenians applied to the program in 4 years, and 1,500 people actually gave up their Armenian citizenship to move to Russia. So the hypothesis of our research is enclosed in the fact that growing emigration from Armenia will lead to demographic and socio-economic crisis. The objective was to develop some practical recommendations aimed at improving the demographic situation in the Republic and reducing the huge outflow of people. For better understanding the reasons behind demographic crisis Armenia has faced recently, let us first of all look at population dynamics. Here we see two data, one of which is brought by World Bank, where we see that a population of Armenia reduces over the last 20 years. However, that data, as you can see, is in conflict with data provided by National Statistical Service of Armenia, according to which population grew steadily until 2000. No significant growth, again, occurred from the year of 2001 till 2010. I must mention that this ongoing tendency towards emigration was followed by a low birth rate. In 2010, the birth rate was 1.7 children per woman, which again is a signal for demographic crisis. The next chart shows migration flows brought by, again, National Statistical Yearbook of Armenia, which includes the flows from 1995 till 2010. And here we see that there is a negative balance of net migration. But data of UNDP, Armenia shows us, gave us data of net migration from 1988 till 2001, and it was obvious that 1.3 million people, which is 40% of current size of Armenian population, have moved. So that is why we considered it very important to see the main reasons of emigration. And here we bring the main reasons of emigration right after Soviet Union period, independence of Armenia, 1991 till 1998. We see that most men left Armenia because of unemployment and the difficulty of earning money to cover basic needs. The same reasons actually apply for women, but the difference was that 40% of women left Armenia for the purposes of family reunion. A study conducted years later, 2010, showed no significant changes in this case. Here, if we refer to economic freedom indexes where we show main economic problems behind this issue and reflect 10 components of economic freedom, we obviously see that we have the lowest level of property rights protection and the highest level of corruption. However, we actually wanted to have a deeper look at the issue of emigration and see are there any other factors except economic which stimulate the problem. And that is why there was a survey conducted individually by all our groups which revealed all other problems behind emigration.
One of our surveys aimed at revealing the decision behind young and mostly high-skilled people to emigrate. The survey targeted people aged from 18 to 30 from different sectors with different levels of education, and the geographical distribution of respondents encompassed three largest regions of Armenia: Vanadzor, Gyumri, and Yerevan. As we can see here from this table, majority, 38% of respondents has answered that unfavorable conditions for human development is the major reason people want to emigrate. Again, absence of rule of law and participatory governance also considered to be one of the major reasons. 32% of respondents answered yes to the problem of rule of law and participatory governance. The same acquires to poor protection of human rights. Again, we see here 39% of respondents. So we come up to the main reasons for people to emigrate, and we see that lack of favorable conditions for human development, absence of democracy and rule of law, as well as the survey revealed some psychological complexes by having focus groups and roundtables among respondents, we revealed some psychological complexes which again stimulate people to emigrate. Our second research group conducted another survey. This survey shows the results drawn from the entire territory of Armenia, from all the regions, covered all the regions. And initially here respondents were divided into two groups, a group termed residents who were 18 to 50 years old, and a group termed returned immigrants who had previously left Armenia, worked in a foreign company, came back to Armenia more than 10 years ago. Here in the chart you see main destinations where these people are living. The majority of respondents who had plans to emigrate during the 2 years mentioned European Union and the United States as their destination. Families for real plans to emigrate targeted again European Union countries or Northern America for sake of better life. The second largest group, which targeted people aged from 41 to 50 years old, mostly target Russia as their final destination because of some cultural similarities and because of a lack of language barriers. This chart shows us that most returned migrants would like to re-emigrate again. And as you can see, 68.4% of respondents would like to re-emigrate again to the countries they came from. Here it is quite interesting to see the relation between salaries and willingness to emigrate. So as you can see, the willingness to emigrate increases in parallel with people's salary, which means that there are not only economic factors to emigrate, which means that even though people get more salaries, they still want to leave the country. We have here, we concluded that both surveys came with the same reasons behind immigration, which are jobs, social protection, education, rule of law, and perception of easy life in other countries. One point I would like to specifically mention as a reason behind migration is, again, poverty.
Today, 1/3 of our population lives below the line of poverty. And this case is especially usual for Shirak region, even though 25 years have passed after 1988 earthquake. Still, there are half of the population of Gyumri lives in poverty. And more people from Gyumri are living not only by planes, but by cars and by buses. So we have a mass immigration from Gyumri. And still there are 4,500 families which are still considered to be homeless in Gyumri. If we look at the reasons and solutions for Armenia demographic crisis, and specifically, first of all, look at economic and business environmental issues, we here can mention the burdens on business, which is tax policy, as known, non-attractive environment for small and medium business development, not a favorable climate for foreign investment, totally monopolized import-based economy, lacking of effective economic institutions, which is a huge problem for our country, mass unemployment, and problems in the educational sector. Talking about rule of law and participatory governance problems. Here, we would like especially mention judicial and police abuse, unequal treatment to business and people, and a huge problem is with institutionalized civic activism. As known, there are a lot of grassroots activists, this case is very developed for Armenia, but in fact, they find against consequences instead of solving some giving some systematical solutions. In order to find solutions for above-mentioned problems, we studied the example of Israel as good case practice for repatriation. Actually, it was very interesting to notice that being a country with much smaller territory than Armenia, today the population of Israel, thanks to its good repatriation policy, is 2 times more than the population of Armenia. Also very interesting was to observe how Jewish diaspora was actively investing in Israel's economy. Here, by contrast, the cooperation between Armenia's government and diaspora is reflected probably only in diaspora charity projects. So we developed several lessons for Armenia observing Israeli experience. First of all, I would like to mention that actually Armenia crucially needs to demonopolize its economy. What Israel did, even in the war situation, was actively investing in its infrastructure and economy development, creating a good platform for business development. It was very interesting to see how Israel attracts investments from the diaspora, and still does. Also, lessons to improve immigration policies include the following. To our opinion, Armenia needs to develop long-term strategy in how to keep and increase the rate of immigrants and repatriation. Immigration policy of our ministry, to our opinion, should include localized procedures to support immigrants from the very start of their decision to repatriate. Summing up all our research, we developed some recommendations in the following fields, and we are ready to answer all our questions
towards all the broad recommendations. Also, I would like to mention that we have developed a website which you see on the screen and which is devoted to further highlight this problem, and you are free to download your publications, share your ideas in the website with us. Thank you. Շնորհակալություն, հարցեր։ Տիկին Կարեն, կարծում եմ դուք որոշակի մեկնաբանություններ կունենաք։ Շնորհակալություն, բավական հետաքրքիր ուսումնասիրություններ արված։ Մի քանի մոտեցումներ կար, որ ես կուզենայի վերադառնայինք ձեր երկրորդ ցույց տված դիագրամային, որտեղ Ներողություն, ես ասեմ Տիկին Կոյումջյանը ազգային վիճակագրության ծառայության ժողովրդագրության վարչության ղեկավարն է։ Իհարկե, հիմա վերադառնամ։ Երկրորդին, որտեղ population dynamics, այո։ Ուղղակի քանի որ այստեղ կարող է ջուրըմբռնում լինի, ես ուրեմն պետք է ներկայացնեմ, որ 2001 թվականին իրականացվել է մարտահամար եւ մարտահամարի հիման վրա նախորդող տարիների վերագնահատում է տեղ ունեցել, այսինքն միգրացիոն ցուցանիշները, որոնք տարիների ընթացքում ոչ ճիշտ հաշվառման հետևանքով կուտակվել են, հենց մարտահամարները դրանց այդ նպատակով են 10 տարին մեկ անգամ անցկացվում, որպեսզի բնակչության թվաքանակները ճշգրտվեն եւ ճշգրտվել են եւ այդ մենք ունենք արդեն դինամիկ շարքեր, ես կարծում եմ, որ ձեր մոտ դա հաշվի առնված չի, այդ ուրեմն դուք վերցրել եք 3.8 բնակչության թվականակը եւ վերագնահատումը այս դիագրամայում հաշվի չի առնված, իսկ դա արդեն թյուր պատկերացում է տալիս, թե բնակչության թվականակի փոփոխությունը ինչ ձևով է իրականացվել։ Այս Ես կխնդրեմ, որ հաջորդ պատկերում դուք ներկայացրեցիք ազգային վիճակագրական ծառայության կողմից ներկայացված միգրացիայի ցուցանիշ։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք միգրացիայի մասին խոսելուց անպայման նշենք աղբյուրը, որովհետև միգրացիան ինքը մանավանդ հետխորհրդային ժամանակահատվածում դարձել է անվերահսկելի։ Գոյություն ունեն միգրացիայի ցուցանիշների գնահատման։ Այս ցուցանիշները, եթե դուք ուշադրություն դարձնեք, ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակելուց անպայման աղբյուրը նշում է։ Դա ուրեմն ոստիկանության անձնագրային բաժինների տեղեկատվությունն է, այսինքն այն մարդիկ, ովքեր որ գնացել դիմել են անձնագրային բաժիններ իրենց մեկնելու կամ ժամանելու վերաբերյալ, իրենք հայտնվել են ուրեմն վիճակագրության տեսադաշտում, նրանց վերաբերյալ տեղեկատվությունը հավաքագրվել է։ Դրան հարակից մենք նաև ներկայացնում ենք հետազոտական տվյալներ, նշում ենք ընտրանքը ինչ ծավալներով, այսինքն սրա մասին խոսելուց անպայման մեկնաբանությունը ցանկալի կլինի, երբ որ մենք արտագաղթի մասին խոսում ենք, անպայման աղբյուրը նշենք, որտեղից են ստացվել, սրանք ուրեմն պաշտոնական ճանապարհով արձանագրված տեղաշարժերն են։ Լավ, այս պահին այսքանը։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ նկատառումների համար։ Ես պիտի խնդրեմ մեր խմբի անդամ Անի Ավետիսյանին, որպեսզի նա նկատառումներին ձեր որոշակի ճշգրտումներ կամ պատասխանի։ Ես ուզում եի ավելացնել նախորդ սլայդը, միգրացիայի սլայդին վերաբերյալ։ Մենք ունենք այստեղ ուղղակի ժամանակի սղության պատճառով ամբողջը չենք ցույց տվել, ունենք նաև միգրացիոն ծառայության տվյալները, ուղևորափոխադրումների վերաբերյալ, թե օդային տրանսպորտով, թե այսինքն ունենք ավելի մի քանի բան է բերված։ Այստեղ զուտ երբ որ միգրացիայի մասին խոսում ենք, ասենք աղբյուրը, որպեսզի հասկանալի դառնա, թե մենք ինչի մասին ենք։ Իսկ ինչ վերաբերում է S1-ին, սա վերցեցինք ճիշտ ասած պաշտոնական կայքից, կայքում նշված էր, որ 2001-ին իրականացվել է մարտահամար, սա կար ուղղակի միգուցե մենք չենք հասցրել այդ դրանից հետո սկսած 2004-ից մեր հրապարակությունից արդեն որոշակի եւ հասկանիշով կա։ Եղավ, ի նկատի կունենանք անպայման թերությունները կշնչենք, շնորհակալություն։ Կարող եմ ես եմ մասնակցել հարցին, ես պատասխանեմ։
Շատ շնորհակալություն ձեր հարցի համար, շատ ճիշտ հարց եք տալիս, բայց կան բազմաթիվ տվյալներ, որ վիճակագրական ծառայությունում չկա։ Բոլորս տեսնում ենք, որ արտագաղթի տեմպերը շատ բարձր են, բայց մինչև այսօր նույնիսկ լրագրողները մենք բոլորս բացի ուղևորափոխադրումների տարբերությունից մեկ այլ աղբյուր գոյություն չունի։ Դրա համար մեր ընտրանքային մեթոդաբանության մեջ մենք ինչ ենք որոշել, քանի որ նաև կար համաշխարհային բանկի եւ ազգային վիճակագրական ծառայության տվյալների միջև մեծ տարբերություն, սա չափազանց մեծ տարբերություն է։ Մենք ինչ արեցինք, առանձին խմբերով կատարել ենք ֆոկուս խմբերի ուսումնասիրություն, կարծիքների, ստատիստիկայի, վիճակագրության եւ այլն։ Երկուսը իրարից անկախ։ Վերջում վերցրել ենք երկու արդյունքները, համադրել ենք, փորձել ստանալ ընդհանուր պատկերներ։ Կարծում եմ բոլորը տեղյակ եք, որ մի քանի ամիս առաջ Գելափը հրապարակեց մի թիվ, որ Հայաստանի բնակության 40%-ը ցանկանում է արտագաղթել։ Այդ թվի հրապարակումից առաջ մեր երկու ֆոկուս խմբերի արդյունքները համադրելով մենք ստացել ենք 34%, ինչը հաշվի առնելով վիճակագրական անհամապատասխանության կամ անճշտությունների տոկոսը, ստացվում է, որ ճիշտ արդյունք ենք հասել։ Երկրորդ, ինչ վերաբերվում է հղումներին, դուք շատ ճիշտ եք ասում, ես ձեզ հետ համաձայն եմ, զեկույցում բոլոր հղումները տղված են, ուղղակի այստեղ շատ կարճ տարածքի համար հղումները չունենք, շատ մեծ օգտվել ենք ձեր ծառայության տվյալներից, փաստաթուղթը շուրջ 130 էջ է, որի հիմքում շատ ենք օգտագործել ԱՎԾ-ի տվյալները եւ հղումները այնտեղ կան։ Իմիջիալոց կարող եք այցելել deephub.am, այդ սայթը որ կա, այնտեղ ԱՎԾ-ի տարիներով հղումներով նաև էլեկտրոնային կայքն ենք տեղադրել, որտեղից որ կարելի այդ տեղեկատվությունը ստանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք այնտեղ հարց ունենք եւ հետո պարոն Վարդանյան։ Ուրեմն ես շատ հետաքրքրեց զեկուցումը, որովհետեւ ես ունեմ 3 հարց։ Դուք ծանոթ եք Հայաստանում իրականացված հետազոտությունների հիմնական մասին, որտեղ ուղղակի ձեր հետազոտությունները հաստատում եւ կրկնում են բոլորին արդյունքները, որը ոչ միայն մեզ հայտնի է, այլ նաև հիմք է ծառայել պետական ժողովրդական հայեցակարգի մշակումների ընթացքում։ Եթե դուք կարդայիք այդ հայեցակարգը, իրավիճակի նկարագրությունը, այս բոլոր իրավիճակը դուք հստակ կտեսնեք այնտեղ։ Երկրորդ, կամ եթե կարելի է մի քիչ մոտ կարող եք գալ, որպեսզի լավ լսվի։ Որտեղ ի պաշտոնը ես ինքս եւ իրականացրել եմ հետազոտություններ, մայք բզար ծրագիրը շատ լավ գիտείτε, եւ պետությունն բյուջետային միջոցներով իրականացրել հետազոտություններ։ Այսինքն այսօրվա ժողովրդական քաղաքականությունը կառուցվել է հետազոտական բազմաթիվ աշխատանքների արդյունքների ամփոփմամբ եւ դրանց ոչ միայն ուղղակի, այլ նաեւ երկրորդային վերլուծությունների արդյունքների հիման վրա։ Դրանով ուղղակի ես կուզենայի տեսնել ինչ դեղատոմս եք առաջարկում։ Եթե դուք ծանոթ լինեք հայեցակարգին եւ քաղաքականությանը, հավանական է այդ դեղատոմսերը կկրկնվեն։ Բայց եթե դուք ծանոթ եք, ուրեմն ինչ նոր բան կա, Իսրայելի հետ պետք է համատել, որտեվ չի կարելի հարուստ երկիրը համատել զարգացող երկրի հետ։ Բացակապես, ես ինքս շատ լավ գիտեմ Իսրայելի տարբերակը, ուղղակի ես մեծ դուք համեմատեք անցումային շրջան ապրող երկրների հետ։ Ինչ դուք նոր բան առաջարկ եք անում, որը կառավարության ծրագրում չկա դրանք։ Շատ շնորհակալություն լավ հարցի համար, նաև ձեր ասած հարցին ավելացնեմ, որ ոչ միայն ձեր աղբյուրներում են արկա լիքը հարցումը հայերեն։ The first question is, the research has been done by their institution, which was sponsored by the government of the Republic of Armenia, and many issues and points found in our research are repeating whatever there is in their own research. And the second point is that we shouldn't compare to Israel, because Israel is a rich country. That's the second question. Yes, I'll start answering your question from your second question. There is another example in the world we should compare. I would compare with an African country, Botswana, which had 12 kilometers of paved roads only and 22 people with college and university education,
37 years ago. And this country was extremely deep in poverty 37 years ago. And it's a landlocked country like Armenia. It doesn't have access to waters. Now its GDP is almost at the same level with Hungary, with many Baltic countries. Is that a good example? The reason, no, natural resources, there are many other countries in Israel that have similar, I know you mean diamond, right? There are many countries in Africa that have a lot of diamond but are still coping with poverty. Sierra Leone has more diamond than Botswana does. But in Sierra Leone, for voting not for a governmental candidate, sometimes they bring people to judiciary, bring people to court, and sometimes cut hands. And it's the 21st century, we have that example. And the reason Botswana was able to develop this fast is that they were able to develop institutions. There is a book which is called Why Nations Fail, and one of the writers of this book is ethnic Armenian from Western Armenia or current Turkey. He works in the United States and teaches in a university. And the idea of Botswana's success is that many of the power were taken from the top government and distributed among the wider spectrum of the society. And they built institutions in economy, they built institutions in different areas, in law, civic activism was boosted, and due to these institutions, they established organization which would have parallel control over the government's activities. The idea is that even if the government of Armenia has the strictest control from the top to the bottom, time comes in between elections when they are too busy and they are not physically able to control the lower levels. In an interview, the president of Armenia, I think it was in March, said, whoever stands up from his place, they start to blame me as the president. Does the president want to be blamed of all the shortcomings? No. Simply, there are a lot of shortcomings, malformations, violations at lower levels, but when people get frustrated, they start to accuse the top government. And we revealed here, your next question, you said, we want something new. Yes, this research offers something new. We found out that the real reasons behind migration is not only lack of jobs, is not only economic, is not only legal issues or alienation from the government. It's a complex of issues. This social energy, this negative energy to violations and malformation in the system is accumulating through the time. And when time comes and when something happens to people, they start to raise their voice. And when their voice is not heard and when the society is not developed enough to make the government hear their voice, they start to look for alternatives. And now that alternative is emigration. You may think that people live good in other countries. I will say no. I'm an immigrant. I emigrated 2 years ago, 1.5 years ago. I was making almost $2,000 here. And I have worse life in Canada, in one of the best countries in the world. You can ask me, do you want to be back? Yes, I want, if there are good conditions for my child. I will make more here. So that is the main point, that it's systematic failures. It's something that grows through the time. And there is a parallel. We made a parallel. The fact that the... I think your personal comment is very worthwhile. Yes, Kamon Hantibadzem Canada. Եվ մեզ օգնեց իբր էդիտորաս բոլոր գործերուն եւ ինքը գսե հավասի ուրեմն դվյալը որ գսե գուզեի իդ կալ Հայաստան գուզեի իդ կախտել Հայաստան գսե անշուշտ ուրեմն ես գրնամ գարնայի բարոնին բացխանել ասելով որ գսեք որ այսօր մեջ նորություն չի գա գարավարական խոսքերն են որ գգրկնվին ցեզի գուզեմ ասել բացեի բաց որ ամենակարևոր նյութը որ as թուղթը գներգացնե, անա կորապցիան է։ Չեք հուսար, որ գարավարական թուղթը այսպես կորապցիայի մասին գխոսի չէ։ Ուրեմն, պետք է պատրաստ լանք բոլոր երկրի մեջ խոսելու բացեի բացած հարցերում մասին, որտեղ մեր մեջը գա շատ վատ այդ սկացումը, որ չի շտկվիր ասի գա։ Ուրեմն ավրված է, ուրեմն վատ է,
ուրեմն միայն լուծումը որ գա, ցկենք երտանք։ Ադի առաջին ծեր հարցը որ բացիկ։ Երկրորդ, ինչու Իսրայելի հետ չի պախտադենք ինքնից։ Իսրայելը այսօր հարուստ է, բայց երբ որ նորը սկսավ հարուստ չէր, թիվերը գրեթե նույնն են։ Առաջին 10 տարին 2 միլիոն, 2.5 միլիոն ժողովուրդ կար հոն եւ սպիրկի մեջ ունեին 10 միլիոն։ Մենք ալ գրեթե նույնն ենք։ 3 միլիոն հոս կա, 7 միլիոն արտասահմանը կա։ Մենք հрьяաներեն բագաս ենք, ավելի քիչ կամ բագաս խելացի ենք, ոչ, այսօրվան օրովս ամենամեծ ուժը մերին մդային, մերին համասարանական, մերին human resources, ինչպես էսի քիչ մարաջ, a list of what we call in English a wish list. And sometimes when you want to do everything, you end up doing nothing. So what would be 3 priorities, or 4 or 5, but priorities that you would recommend that the Armenian society, Armenian government should start with, based on your research findings, if of course you think that your findings are statistically representative. Thank you. Your first question was about methodology. Well, due to our limited time, we only presented here some of our survey results. But as I mentioned in my presentation, all our groups conducted surveys all over Armenia. And mainly our recommendations and our results were collected from the surveys and focus groups. Our surveys were conducted for all the people aged from 18 to 50 years old, as I mentioned. Young people who emigrated to study and came back and again wanted to re-emigrate. Elder people who emigrated to work and came back, people who did not emigrate but wanted to emigrate. And we also had focus groups with all of them to reveal. How did you build your sampling frame for your survey? What is the sampling frame that you used for your survey? The sample? Sampling frame. How did you select your respondents? We actually we made a selection based on educational background. We targeted people of all the levels of education and age specifics. How did you select? What was the statistical procedure for selecting respondents?
Through Angie, we actually, the selection of our, I can say for our survey, for our group survey, for next group survey, I would ask Christina to comment. But we did our selection mainly through non-governmental organizations based in the regions for our survey, which targeted 18 to 30 years old people. And Ուզում ես արիս տեղելի։ Հիմնականում աշխատում ենք այնպես, որպեսզի լինի ամբողջական պատկեր հետազոտությունների, Հայաստանի ամենախոշոր քաղաքները ըստ բնակչության, մենք ընտրել ենք այդ քաղաքները։ Այդ քաղաքներում համագործակցում ենք այնտեղ ամենաակտիվ հասարակական կազմակերպությունների հետ, որոնք օգնում են մեզ կատարել ընտրում target group-ի։ Ինչպես էր դա կատարվում։ Հավասար չափերով ուսանողություն, գործազուրկ, տարիքային բոլոր, այսինքն եթե մենք ունենք 100 հոգի մասնակից մեր այդ քննարկմաններին, որոնք նաև լրացնում են մեծ սոց այդ հարցումները, նրանք հավասարաչափ են, բոլոր այդ բաժանետ, հիմնականում դա տարիքային, որ լինեն տարիքային կրթվածության եւ ներգրավված լինեն ուսանողներ եւ ոչ ուսանողներ, նաև գյուղական համայնքներից որոշ այդ խոշոր քաղաքների շրջապատում գյուղական համայնքներից եւ իրանց պատասխաններից արդեն ստացել ենք այն հիմնական cultural and social change-ի վերաբերյալ recommendation, որ մենք արել ենք, այդ դրանից ենք ստացել, այդ մեթոդոլոգիայով ենք ստացել, հավասարաչափ պրոպորցիոնալ եւ ընտրիչի ոչ բոլոր քաղաքները, որտեղ իրոք կարճ ժամանակում դժվար է Հայաստանի բոլոր քաղաքները ներգրավել, ընտրվել են բնակչությամբ ամենախոշորները՝ Վանաձոր, Գյումրի, Երևան։ Да. У нас генеральная совокупность. Да, это то, что нас занимало. Вы знаете, я не совсем понимаю, что вы имеете в виду под генеральной совокупностью. My interest is in fact in just how confident you are that your percentages that you presented really representative of the study population, or rather population of those cities. But can I actually more curious about your take on my second question about priorities? Okay, priorities. About that, я бы хотела ответить Հարեն պատասխանել, որ հիմնականում այդ երբ որ մենք կատարում ենք այդ target հիմնական խմբերի հավաքումը, մենք հիմնական այդ սոցիալ եւ մշակութային փոփոխությունների վերաբերյալ ենք ուզում լսել, որովհետեւ շատ հեշտ է տնտեսական վերլուծություններից տալ քաղաքական, իրավաբանական եւ այլ խորհրդատվություն։ Սակայն շատ քիչ է Հայաստանում վերլուծություն, որոնք նայում են միգրացիա այլ կողմի, դա մշակութային եւ սոցիալ առանձնահատկությունները։ Այսինքն այդ target խմբերը, որ մենք հավաքում ենք, նրանցից մեր հիմնական priority-ն ստանալ այդ խորհրդատվությունը ինչպես փոխել վիճակը, խնդրի բացահայտել խնդիրը եւ գտնել լուծումը։ Այսինքն մեր priority target group-ը դա հիմնականում այդ social cultural recommendation-ներ, changes, ինչ անել եւ ինչպես։ Lena, if I could also respond to the professor's second question. This study, as it came together, and you realize what the quality of the work and so on is being done as it's being prepared, is not meant simply as a series of recommendations to the government. In fact, one of the issues that is facing Armenia is this hierarchical society. So one of the recommendations that, if you were to, we hope that you will take the time and read the full paper, is that it needs actually to promote grassroots involvement. So on this list, I would suggest that there's maybe, you could probably break it down into 4 areas, where a quarter of the recommendations would be aimed at the government, a quarter would be aimed at civil society, a quarter would be aimed at the diaspora, and a quarter would be aimed at institutions. So one of the objectives that this paper
of types of variation of good governance. For example, if we can see on small countries like Armenia, North Ireland, Switzerland, Israel, Singapore, we can see the way how we can make good governments in Armenia. We need the support from government. But also we should understand that every man in this zal should understand, I want to be a part of this. I want to, if we are going to make elections, for example, president election, we should understand that it's my way to choose new president or not to choose. We should understand that government accountability and government responsibility, it's not only formal way. We should need a new information way in legal. For example, in Russia, we can face this problem that corruption decreases thanks to decrease human factor. For example, if you are going to claim, you shouldn't go to court on your foot. You can do it via internet. A lot of actions we can do via internet. For example, in Russia, and we have Project Muranov, Dr. Muranov in Russia. He is a professor of MGMO, and he made a project for Russia for 5 years ago, and a lot of varieties we can do via internet. In Armenia, we face that a lot of official sites of government are not work. They are not work in English, in Armenian. Their updates not very well. Also, we need legal concessions. And what we can see, the judicial system is not independent. So we need new ways of solving the problems. For example, mediation. And we can see that a small private company tried to do it. For example, we can know small company in Armenia, ADR partners, and they provide us with way of mediation in economy and also in legal ways. So we should understand that if one system doesn't work, we can change it. If we can see that system is going down, we can create new system. Not only thanks to government, because if you at least for government, if you can see, no, government doesn't want to be in dialogue with us. They are not coming here. They don't want to listen us. That's why we should understand that if they don't want, we can do it without them. It can take a lot of much more time, but we can do it. That's why. And if we try to make a priority, we can understand that some points which are not connected with government, we can do without them. But some points, for example, rule of law and government accountability is connected with government. And after that, we can do jobs, educational system without government. We can came to Mr. President and say, we made all of points. Now it's your job. Yeah. Շնորհակալություն։ Հարցեր։ Խնդրում եմ միկրոֆոնը վերցրեք թարգմանության համար անհրաժեշտ։ Գարեգին Չուգասեզյան, նախախորհրդարանի համակարգող։ Այստեղ ես կարծում եմ շատ որոշակի ենթադրություններ են արված ուսումնասիրությունը սկսելուց առաջ, որոնք ենթադրում են, որ համակարգը ժողովրդավարական, ներկայացուցչական ժողովրդավարական համակարգը գործում է Հայաստանում։ Եթե այս ենթադրությունը ճիշտ է, ապա այս առաջարկները, որոնք արված են, բնականաբար հետադարձ կապի միջոցով կարող են ազդել որպես լծակ կառավարության վրա եւ ստիպել, որպեսզի ինքը սկսի ռեֆորմներ անել ձեր նշած այս ուղղություններով։ Սակայն եթե այդ ենթադրությունը ճիշտ չի, որ ներկայացուցչական ժողովրդավարությունը Հայաստանում չի գործում, այսինքն որոշումների կայացման համակարգը ինստիտուցիոնալ չի, հենց նույն կառավարության նախարարություններում չեն որոշումները կայացվում, այլ այդ նախարարություններից դուրս որոշակի համակարգ գոյություն ունի, այդ դեպքում միակ լուծումը այս ուղղություններով փոփոխություններ անելու դա
ուղիղ ժողովրդավարական ձևերն են։ Արդյոք դուք համաձայն եք այս տեսակետի հետ։ Would you like to cover that? Lena, would you like? Thank you. Mr. Chukazyan, thank you for your question. I cannot answer in Armenian, sorry. We should understand that today a lot of Armenian ministers is not work well. Ministers are not work very well, but we cannot change the system at all right now. We should understand, according to our constitution, Armenian constitution, we are a democratic state, and we should start to do it thanks to our constitution, first of all. And we should try to, if we are citizens of Armenia, we should understand that from our point, we should clarify that we do all in a legal way. We are, a lot of us. We can ask, and we should ask our government to do it in the same way, in a legal way. They should follow to constitution, to our legislation, and we can make a dialogue in a legal way, first of all. But not a lot of questions we can do only in a legal way and only according to legislation. That you can make public initiatives, for example, and also Նախախորհրդարանը, as you say, and you can, for example, cultural and social changes you can do, and we can do without dialogue with government, for example. But we should understand that, for example, Singapore is not a democracy country, and Israel is not a democracy country. And we can fix positive challenges from Israel, from Singapore, and update them and follow them in Armenia, but not copy-paste from Israel, not copy-paste from Singapore. We should adapt it to our reality. We should adapt it to our mentality, to our history, to our culture. We should observe it. We should understand that if we may try to copy-paste something good way from Israel, Switzerland, Singapore, North Ireland, we should adapt it to Armenia. And if we try to adapt it, we should get a great system. We should understand we are going from point A to point B. What way, what terms, and what napatak. If we are going to copy-paste only... I wonder if I could take that premise that you are laying out and maybe ask Lena if a question, as you did your research, how much of the issues that face Armenia are as a result of a non-cohesive opposition? Is there an organized opposition in Armenia that can promote and provide checks and balances with the government and the state? And if I may, just as short as possible, because we are at the end of our time frame for this Thank topic. you. Mr. Koloyan, to be short to your, to give a short answer to your question, no. I believe that a dialogue between government, between two parties, opposition, is not developed in Armenia. Actually, to my opinion, democratic country is only on the paper. Democratic country, first of all, means parties, a lot of political parties who go along through dialogue, which does not apply to Armenia. Okay. Thank you very much. Thank you for this. We are going, շնորհակալություն, մենք անցնում ենք մեր ուրեմն մյուս ներկայացմանը, ըստ համատեղ համաձայնության մենք որոշեցինք մի փոքր փոփոխություն անել եւ տեղերով փոխել ներկայացումը,
եւ հիմա ներկայացումը կներկայացնի ուրեմն դոկտոր Ալեքսանդր Գրիգորյանը ամերիկյան համալսարանից եւ ներկայացման թեման ուրիշ ով է արտագաղթում Հայաստանից, իսկ քաղաքականությունները պետականության մենք որոշեցինք թողենք վերջում, որպիսի տրամաբանորեն բոլորս ամբողջ այս քննարկումներից հետո գա այն հասկացողությունը, թե պետությունը այսօր ինչ է անում եւ ոնց կարող ենք մենք բարելավել կամ ինչքանով է դա էֆեկտիվ կամ էֆեկտիվ չի։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Շնորհակալություն հնարավորության համար։ Մենք պետք է որոշենք ինչ լեզվով գնալ առաջ։ Մենք ունենք անգլերեն սլայդներ։ Որը ձեզ ավելի հարմար է։ Okay, because my slides are in English, perhaps we start with English and maybe during question answers part I can switch to Armenian. Let's just fix the full screen mode. Where do I find full? I think. No. Okay. This one. No. Fit with. No. Acrobat-ով է ինքը։ Բայց ինքը պետք է լինի presentation-ի format։ Ես acrobat-ով չգիտեի, բար լինում է։ Actual size. No. Okay, should be okay, yeah. The title of the paper is Who Else Emigrates or Migrates from Armenia, and we have evidence from intentions. So the issue is migration. And migration is an inextricable part of independent Armenia's reality. We have evidenced several migration waves in the last 20 years or so, and the new wave started with the recent world financial crisis, has its own peculiarities and still experiences its active phase. And of course, migration is important to understand as complex it is, first of all, to draw correct policies and overcome with the challenges related to the issue. I will have some, okay. No, it doesn't work really. What we do, we have a pretty good data set. It's ETF migration survey from 2011 to 2012. And the sample size is 2,630 individuals. And they are asked different questions. We will come to groups of questions. The sample is representative, and it is well constructed, well organized, and launched by CRRC. And by the way, the paper, the project has been also written by the help of CRRC. We construct a model. The model has 3 stages. The first stage is migration-related decision is estimated for a migrant member in the past. Then in the second stage, we come up with the probability of currently having migrant who sent remittances. And in the third stage, we look at the intentions. So what is the beauty of this work? That we are able to
to observe intentions which come from the end of 2011 and beginning of 2012. And these intentions will determine the near short-term trends in migration. So our study is based on evidence on intentions to emigrate. These are kind of stated preferences rather than revealed preferences. What about macro analysis? We want to also understand whether intentions estimated by this quite a complex model, how these intentions are realized ex post or post factum. And we don't have kind of tool to go back to these people and check whether they really emigrated or they continue to live, depending on their intentions. But what we do, we estimate a model, macro model, so-called VAR model, taking data from 2000 to 2012, quarterly data, and we check whether relations that have been obtained, retrieved from microanalysis are also present in macro analysis, so that we can say that to some extent we are expecting to have certain realization of stated preferences. So it's kind of check. It's not a complete check, but it still continues to, it still allows to check the validity of disclosed preferences, again in terms of stated preferences. So what we do, in fact, we look at the causal impact from remittances to migration, and then we check for inertia in migration. And as a final stage, we also check how effectively remittances affect GDP once we control for all other factors migration involved. We have the following sections for presentation. We have a literature review, then data description comes, micro and macro analysis, and we have concluding remarks. The main strands of migration literature can be effectively split into three parts. We have neoclassical literature, and in this literature, migration is treated as an individual decision based on wage differentials, in which no role is given to intra-family relationship. And then so-called new economics of labor migration comes, and this literature treats migration, conceives migration as familial arrangement, and migration-related decisions are actually taken and implemented within the household rather than it is sort of individual decision. And the last thing is migration and development literature. And this literature views migration as a developmental phenomenon, and the authors basically effectively link their findings to new economics of labor migration, still treating migration as a familial arrangement. Let's go further and see what kind of papers we have for Armenia. Of course, the list is not inclusive. We have just two. I just cite two papers, quite close to what I do. So the first one is Grigorian and Melkonian. It's not me. It's David Grigorian from IMF. And his findings are very interesting, and they answer some of the questions that have been raised during the conference. And they find that remittance receivers work less, spend less on education of their children, perhaps expecting to migrate themselves, and that's the reason why they work less and spend less on education of their children. So they don't have kind of long-term sight to or long-term commitments to the home country, accumulate more savings and do not borrow more. So the last argument is quite important, because if we think about having more money that may serve as a collateral for further business opportunities, it is not so. It is not really used for enlarging or starting a new business. We have a paper by Demengieva from evidence from South Caucasus using
I think, data from Caucasus Barometer data set, and the other finds no evidence of mass emigration among skilled workers, but this was more for South Caucasus. When things come to Armenia, the central finding is that individuals with higher education are more likely to emigrate to high-income OECD countries from the capital of Armenia. So there is kind of selectivity when you take only Yerevan and you look whether there are some selectivity based on educational grounds. It turns out there is, and the destination country is OECD, the group of OECD group of countries. And despite the lack of clear evidence on brain drain, the other stress is that policymakers should be aware that the possibility of brain drain from the region towards high-income OECD destination cannot be excluded. The statement just comes to complement to the previous one, so there is kind of evidence on brain drain. The issue was significance, so the other did not really come up with strong estimates with high significant levels. So we start our work, and we have data. We have five sets of observations. The first one, questions. The first one is about education, skills, and socio-demographic variables. The second one, variables or questions about work, and then intentions, expectations, and economic and living conditions of households. As I said, we have household level data, 2,630, and collected by European Training Foundation. I decided to bring a couple of maps to provide so-called descriptive statistics. Let's look at the potential flow of migrants. Almost 34% of respondents answered yes to the question, are you thinking seriously to move abroad to live and work at the moment? So it's about permanent migration. And one can see some kind of differences among Marzis. And Syunik is distinguished by its very low rate of intentions, while Kotak, Shirak are quite high. Typically what we observe, Yerevan takes almost always the average value for the entire sample. So 34, 39 is about the Yerevan's number for the corresponding variable. Then let's move. Okay, this works better. Can we see still, or it's too small? To enlarge, okay. Okay, so it should be okay now. No? Why? So we have everything, actually. I mean, I cannot make it larger, right? So a proxy measure for migration stock, we take we construct a share of households which have a migrant abroad. So if you think about a stock of migration among non-unified families, it is important because it can be that the interviewer wants to ask a certain representative of a certain household the questionnaire, but nobody opens the door. So then we cannot have response from that household. So these are about among non-unified families. And of course, there is an open, big research question, how to identify, first of all, to gather data on households with closed doors and then identify really the stock of migration. Because the other thing is that there is the process of unification of families. Unification may be in Armenia or outside Armenia. And we don't have much time, but we can manipulate with different Marzes like Tavush versus Syunik. And we may see that in Tavush you have always very low numbers, but it is not because there is no migration there, but there are perhaps too many households already have been unified abroad, and those who are here, they are already stayed and decided to live here. Okay, so it's important to fix that we identify only non-unified families. What about proxy? Oh, I went down. No.
What about remittances? 16.20% of households receive remittances, and again, you see Syunik Mars has a very low number for this variable. Gerarkunik is very high, Chirac is pretty high. I mean, we can really raise a lot of research questions, and some of them are in my research agenda. How to retrieve the picture, to put it into dynamic framework, and to treat it as a panel. We did some kind of work on this direction, but the other thing is to have further disaggregation, to go to small regions which are Soviet time, so-called Taratsa-Shirjanner, then it will be even greater, because we may have 35 regions, and then disaggregation level will be even greater. Then all maps together, it's also quite interesting. So if you want to see kind of tendencies, so in the left up map is about intentions, then the other one to the right is migrant member in household, then the second row, first column is about remittances, and the fourth one is about poverty rates. And one can really, if we take our time, we can see kind of correlation, kind of picture which unifies certain tendencies going through the Mars level. Again, it would be so nice to go to even regional level and start thinking how migration and related aggregates evolve also over time, because we have data also over time. I mean, not ETF data, but we have another data set from 2004 to 10 with pretty many aggregates at the Mars level. What about destination countries? So today I do kind of geography. This is about migrant stock. So Russia has 39% of migrant stock, Armenians diaspora stock, while US has 25%. And we have some numbers. I mean, France is pretty high. We have Argentina. But then what is important, when we move to destination countries in terms of expected flows, then Russia has 1.5 times more than what stock presumes, so 61%. And Europe gets much larger share, and nobody wants to go to Argentina because maybe Argentinian best players play in Europe, so they want to go to Europe to see football matches in Europe. So then I come to model structure very quickly. So the first stage, it's about migration equation. It says that migration, so what is this M? M is about share of households who have or which have migrant member at the time of interview. And then omega is the vector of observed individual and household characteristics, and Zm is the vector of excluded instruments. So you will see that migration in the past is a kind of endogenous variable, and because we lack data on migrants member, actually we endogenize migration in the past and also remittances. Okay, and there is literature, and David Grigorian and Ben Konial also take this approach, but this basically comes from Roselle, published in a very good journal. And then we go to remittances. Again, remittance specific, household specific factors, household individual specific factors, and remittance specific instrument, which constitutes ZR, and M is the expected value or estimated instrument in migration from the first stage, and it is the equation in the previous slide without the error term. And importantly, I did not mention that in terms of instruments, we use a subset of household characteristic, which comes from ETF data, and the other one is regional level data on socioeconomic and spatial factors. So this is the data set that I was speaking about it. So we have Mars level data on inequality, poverty, industry structure, education, transportation, some infrastructure, etc. So kind of 25, 30 variables that can be effectively used to instrument both migration and the remittances. And the last thing is to estimate intentions, and intentions hinge on household and individual
controls, this omega again, and then we have estimated remittances and estimated migration. And we use so-called seemingly unrelated approach, which ensures that all these error terms are correlated. In simple words, all these three equations are very related to each other, and we don't have a loss of information. So econometric technique is very robust, and it allows to come up with estimates which are pretty reliable. And we use two models, linear probability model, and the other one is about probabilistic recursive model, which is, by the way, is the novelty for this paper from the methodological viewpoint. And hopefully it will be also appreciated by methodologists. So here I have some results from linear model. So I don't go to, sorry for all this inconvenience. So you see we have migration equation, we have remittances equation, and we have intentions equation. So let's spell and actually provide all the results from this slide, and then can you see the numbers? Some of them. I mean, what is important, we have these stars which are about significance level. So if you have one star, it's about 10% significance level. You have two stars, 5%, and 3 is very good estimates. It's about 1% significance level. So for migration, we have the following variables. Household size, for instance, the larger the size of household, the larger the probability that we have that household has a migrant member. Okay, so we get larger size of household, and probability of having migrant member in that household is getting larger. Then household size times Gini in 2010, which will select those households which are in poor regions, because very high numbers will indicate large size of household and very large Gini in Marsis. So these are extremely vulnerable households, and it turns out that these households, which are of large size, have lower probability of keeping migrant abroad. It's about wealth constraint or also social capital constraint that we may have. And then financial situation interacted with corruption. It's about Marsis with very high level of corruption, and financial situation of neighborhoods, So it's about area that we are interested, and it turns out that if financial situation is estimated by an individual quite favorable, but it is in areas of corrupted regions where weak governance and institutional failures are dominant, then people want to leave. People want to just migrate and live outside. House type is not that important, rooms is more important. So rooms will identify rich households which have large house capabilities or apartment capabilities, and you have, these people do not want to migrate. I mean, the probability is less in terms of households. Again, it's about past migration, maybe I was wrong to say. And years of schooling is a little bit significant for migration. For migration, which is quite strange, because we will see that years of schooling has no any other impact on remittances or intentions. And maybe immediately I will say about this that, if people are not selective on educational grounds, then it seems or it smells much more like mass migration. Okay, so everybody wants to migrate to some extent, and it doesn't depend whether a person is educated or has education of 10 years, 15 years, 20 years or so. So it is a strong evidence of on mass migration. Then coming to remittance equations, we have again some variables here, and importantly for remittances, instruments of geographical nature is more important. So remittances are almost totally explained by spatial differences. Okay, so take a map and look at the differences of Marsis in terms of remittance receiving, the share of households which are remittance receivers, and you will get all the picture. So that map is very informative for remittances.
Okay, and the very last one is intentions. So intentions depend on migration positively. So if there is an individual in household, if there is a migrant in household, then a respondent has more intentions to emigrate. So there is some network, social network, so a person would like to emigrate. And then if that household also receives, or not also, given migration status, if remittances are, if the household is remittance receiver, then the individual has, again, larger intention. And this is quite interesting result because it means that migration in past will lead to migration in future. And remittances help to migrate farther, which is kind of, it has kind of dangerous message that remittances may help the economy, but on the other side, the remittances may create certain incentives to emigrate. Okay, let's, because we don't have much time, so all these 3-4 slides are about results that I have spelled. I go to macroeconomic study, and what we do, we take so-called VAR model, so we bring everything. We do not assume any structure for the economy. We have variables such as remittances, GDP, nominal exchange rate, taxes, and net migration. And we have quarterly data from 2000 to 2012, and we look at the causal impacts. These are data, hopefully, yeah, one can see, but we don't have much time to go through. Sorry, not data, time series. So migration time series, then we have migration, gap and first difference, remittances and other variables. And of course we control for the solution, for the technical part of VAR, which can be quite challenging. So we take all seasonality and we take the gap or first difference and estimate the model. So this is the central slide for the macro analysis. When we construct impulse responses, it turns out that remittances of 20 million or 22 million USD received leads to additional 1,367 immigrants. Within the year, the cumulative stock of migration remains in favor of immigrants. Okay, so we have pretty high quality of data. I've taken from central bank and I did not change anything in terms of smoothing, etc. Okay, the same methodology, everything is pretty well preserved. And then I estimate VAR and I look at the impulse responses. I change remittances by one standard deviation, which is 22 million USD, and I observe how migration responds to that. So you see that at the macro level, the larger the stock of remittances, the more immigrants we get. Okay, so this is something which should be quite worrying. And the other thing, if I take data from 2004 to 2010 to make the things more closer to current realities, the impact is even stronger. So instead of 1,300 immigrants, we have 2,100 immigrants. So in other words, the pattern is still there. What about impulse responses for remittances? So I don't have here impulse response, but it is definite, and we know, everybody knows that actually remittances serve as a strong buffer for the Armenian economic activity. So without remittances, perhaps we will not survive at all. So from the VAR-based evidence, we stress high sensitivity of GDP growth from remittances. Perhaps I had to also provide this graph, impulse response graph for GDP, but what we suggest, one can state the nexus of remittances, growth, and migration. Remittances generously simulate short-run economic growth, but it comes at the expense of excessive emigration. So this is a pure finding of our analysis. Something which, quite strange or strange enough, is not well highlighted or underlined in the migration literature. Okay, so at the expense of immigrants. It is because migration is treated as a rational choice rather than something that may hurt to the demography or national security. Okay, so this we believe stands as a major challenge for Armenian governments, past, current, and near future. Okay, we have
Do I have time to spell just concluding remarks? 2 minutes, okay. Concluding remarks. So you may say that the study is rather descriptive than normative. I agree with that, but still it is very useful to get the descriptive part of the novelty, and some of the policies can be derived quite effectively, but I do not speak much about policies. Why? I will say about that. So, given the above outcomes, how should the public policy aimed at reducing migration be designed? For Armenia, central to the issue is the threat of chain migration, when migration becomes self-perpetuating by the help of strong migration networks. Descriptive statistics and regression outcomes support the existence of chain migration in modern Armenia, which is as the literature alerts, it may go on ad infinitum. So there is a threat that we are going to explode. If we take this data set and we extrapolate them without putting some terminal condition that we are going to bring back all the people, then economy as a self-saturating system is going to be explosive. So it's a problem. Our findings suggest that public policy should be effectively addressed to the needs of households which have already established connections abroad. Are these households more socially vulnerable? The answer is no. So in the paper I showed that actually these people who want to go are not specifically vulnerable from social viewpoint relative to those who stay here. It's just about social capital, capacity to go. And the very final point, perceptions are central in a migration-related decision. They absorb long-term trends in a development course of country and form incentives to migration. So in the previous presentation, we were more kind of a patriotic wave, and we did not talk about incentives. So for economists, incentives they come at the first stage. And Acemoglu Daron, who is Armenian and wrote the famous book, bases all his argument on incentives. So it is important for policies to align incentives, to play with people's incentives, to bring them together, to make decisions, which is so-called incentive compatibility constraints. So make people aligned to certain policies which come from their nature. This is what incentives say. And incentive, if we think in this perspective, of course, migration causes are rather long-lived, and hence institutional and short-term policy adjustment cannot address the issue. And what should we do in order to draw proper policies and not wishes, as we have actually, Dr. Agajanian stated. So we need to observe directly perceptions, people's perceptions. And I call for researchers to have a look at Caucasus Barometer data set. There we have questions on perceptions. How do you feel about government's activity? How do you feel about juridical system? How do you feel all other? And then from this kind of questionnaires, we can retrieve perceptions and try to understand policies which may hit perceptions, change them, and draw proper policies. So I'm going to disappoint you. This is not a policy paper, but it is a kind of rich, descriptive analysis of migration trends. Thank you. Շնորհակալություն։ Մինչև հիմա, երբ որ խոսում էինք միգրացիայի մասին, միշտ ասում էինք, որ լիքը բացասական կողմեր ունի, բայց մի դրական կողմ ունի, որ այդ տրանսֆերտները հետ են գալիս, եւ օգտա պարզվում է, այդ էլ չունի արդեն, ինչը իսկապես սկսում է վախեցնել։ Լավ, շնորհակալություն։ There is a question there. Hi, my name is Max Edwards. I'm a research fellow with CRRC. Okay. And just taking into account what you said about 61% of, I think it was 61% of migrants from Armenia choose Russia as their main destination for seasonal migration, is that right? Yes. Well, looking at Caucasus Barometer data for 2012, as I've been doing, it's very interesting that when you cross-reference people's attitude towards doing business with Russians and whether they have a migrant, someone in their family who has migrated recently, roughly 80% of people who say that they have a migrant in their family say that they also have a positive attitude towards doing business with Russians. Mm-hmm. I was just wondering if you have any views on what we could expect to see in terms of people's views of migration to Russia and Russia's place as a top destination for Armenian migrants, given Armenia's recent declaration to join the customs union with Russia.
I think if Armenia, first of all, if customs union is going to be reality and Armenia joins to that reality, then costs to emigrate to Russia will be much less. I expect to be so. If to think about who are going to migrate to Russia, then if 10 years ago most of the immigrants to Russia were sort of unskilled, compared to Armenia is more than 3 or around 3. So they have 11, 12, it's around 3, 11, 12,000 per capita, and we have 3,800. So from this perspective, it is clear that Russia is going to be a developed country for Armenia, given the facilitation of access to join Russia. Okay, so from this perspective, I also expect that many educated people are going to shift their intentions from perhaps from US OECD countries to Russia, because salaries in Russia for skilled are getting higher and higher. And so we will have also a qualitative change to those who are going to migrate to Russia. Is it good? Is it bad? I mean, given the fact that OECD is more developed and gives more opportunities for migrants, in average, I expect, then perhaps it's a bad news. In general, I expect that we will have more immigrants towards Russia. So only the fact that you say that 80% is observed in 2012, maybe in the middle, because it was early 2012, late 2011, so from 61 to 80%, it's sort of evidence that we have kind of shifted to Russia. I expect to have so. But I wonder if you are to look at this more nuanced definition of intentions, you would have a slightly different picture. Again, permanent immigration versus temporary migration. Okay. So the question goes as follows. Are you seriously intended to emigrate within 6 months for permanent life? This was the question. So it's about permanent emigration. I think I remember something about also to live, to work or to live, I mean... To live and work, yeah, to live and work. Are you seriously intended to emigrate? It's about permanent migration. And I use migration for emigration because, I mean, it is apparent that we talk about. And then the literature, some of the papers I've seen that they just use migration. Yeah, that's why. So I don't want to complicate, because I don't have immigrants. Can I also ask you why your intentions model does not control for region, and so a bunch of other relevant covariates? Why do I control for? Why do you do not control? I didn't see any controls in that model. So I have Mars level variables, and they are in controls. If we go to, they are. I mean, they serve most of them serve as instruments. Okay. So they serve as instruments for the first equation and for the second equation, but they never
turned to be a control in the sense that they do not explain intentions. That's the beauty of the structure of the model. So it's important to fix that spatial variables and socioeconomic variables at the spatial dimension. It's about corruption, it's about inequality and poverty. They affect migration rate in the past and probability of receiving remittances, which are endogenous variables and enter in the last equation. That's the... I have a very last question. What is non-unified household? Yeah, so I've seen this kind of term, non-unified household. So there are unification of families. There is this term, unification of families, which means that even if you have some distance between household members or family members, at some point in future, they are going to unify. So I assume kind of end-term condition. I mean, these people cannot live eternally, a part of, let's say, husband in Russia and wife in Armenia and part of children here and others there. So I'm considering some scenarios. I mean, I do not model that, but I just provided some idea that we have to look at the migration tendencies from the perspective of unification of families that may happen in the long run. So something which has not been really taken into... So technically it becomes kind of transversality condition. You put in end-term conditions saying that whatever happens, I'm going to have unified families. And then I have another model, game model, showing that when you put these conditions, then things become quite different. This is regardless of specific configuration of non-unification. Who is... So in the descriptive part, I make some stresses on non-unification or unification of families, but in a formal model, I do not have any argument on that. But I'm going to work on that, and I have another paper on. Շնորհակալություն, ուրիշ հարցեր։ Ոնց որ չկա, խնդրեմ։ Մեկ հարց կապված ձեր քարտեզների հետ ամենասկզբից որ ցույց տվեցիք։ Այնտեղ նկատեցինք, որ ձեզ մոտ միգրանտ ընտանիքի անդամ ունեցողների թիվը օրինակ Գեղարքունիքի մարզում ավելի քիչ էր, քան ռեմիտենս ստացողների տոկոսը։ Ինչպես է դա բացատրում։ Հայրենա պատասխանեմ։ Ուրեմն հարցման պահին հնարավոր է որ ընտանիքը չունենա միգրանտ, բայց նախորդ 1 տարվա ընթացքում ստացած լինի ռեմիտանսներ, տրանսֆերտներ։ Այսինքն դա այդ մասով ըստ էության գործ ունենք temporary or seasonal միգրանտների հետ, նման բան հնարավոր է։ Ըստ էության աշխատանքում նաև դրան է հողում արվում, որ դրանով որոշակի կառուցվածքով նաև կառավարում ենք այդ գործոնը, թե ինչպես կարող է լինել, որ նման բան հնարավոր է։ Ու դա կարևոր է վերլուծության մեջ, մի քիչ այնպես բարդ բաների է գնում, բայց կարևոր ֆակտոր է դա։ Ինչքան հիշում եմ, ձեր հարցումը կատարվել էր դեկտեմբեր-հունվար ամիսներին, երբ որ սեզոնալ միգրանտները արդեն հետ են գալու, ուրեմն այս գործոնը անպայման պետք է հաշվի առնել։ Միգրանտ ասելով, սեզոնային միգրանտ ասելով, ամենայն դեպս գրականության մեջ հասկանում են ընտանիքի անդամ, որը գնացել է առնվազն 3 ամսով այդ տարվա ընթացքում դրսում աշխատել, այնպես։ Ուրեմն իհարկե մենք չունենք տվյալ արդյոք միգրանտը, որ կա ինքը սեզոնային է այդ պահին, բայց հաշվի առնելով դեկտեմբեր-հունվար ամիսների փաստը, որոշակի ենթադրություն է արվում, որ եթե միգրանտը տուն չի վերադարձել, նա առավելապես permanent միգրանտ է համարվում։ Բայց դրա վրա առանձնապես մեծ գործոն, այսպես մեծ կշիռ չի դրվում, այսինքն վերլուծությունը այդպես կախված չի։ Առաջին փուլում, երբ որ ունենք միգրանտների նախկինում կամ ընթացիկ միգրանտների կամ նախկին միգրացիայի հավասարման մեջ, ըստ էության մենք չենք էլ ասում, որ դա խոսքը հենց գնում է պերմանենտ միգրացիայի մասին։ Բայց հաշվի առնելով այդ երևույթը, որ դեկտեմբեր-հունվար ամիսներին է կատարված, առավելապես հնարավոր է հավանական է, որ դրանք պերմանենտ միգրանտներ են։ Նաև կան բավականին շատ սահմանափակումներ, որոնք գալիս են տվյալներից, բայց վերջին հաշվով այն արդյունքները, որ կան, իրենք բավական կայուն են, որովհետև 2
տարբեր կառուցվածքային մոդելներով են քննարկում, հետո որոշակի sensitivity analysis եւ այլն, մոդելը բավականին լավ պահվում է։ Շնորհակալություն, ուրիշ հարցեր կան։ Չկա, ապա շնորհակալություն հայտնենք եւ հիմա ես ձեզ հրավիրում եմ սուրճի ընդմիջման, որից հետո կես ժամից վերադառնանք եւ լսենք ամբողջ այս քննարկումների ընթացքում ինչ քաղաքականություններ այսօր գոյություն ունեն Հայաստանում եւ ինչքանով են դրանք էֆեկտիվ, հնարավորություն կունենանք դա քննարկել մեր վերջի մասում կոնֆերանսի։ Շնորհակալություն։ Կես ժամից նորից հանդիպենք, լավ։
եւ համագործակցության հանձնաժողովի նախագահն է, ով կներկայացնի շատ հակիրճ իր աշխատանքները միգրացիայի ոլորտում օրենսդրական բացթողումների հետ կապված։ Խնդրեմ Իզաբելա։ Խնդրում եմ 10 րոպեի մեջ տեղավորվենք, հա։ Բարև ձեզ, նախ շատ շնորհակալություն կազմակերպիչներին, որ հարգեցին իմ խնդրանքը։ Ես որպես իրավաբան կուզենայի շատ արագ որոշակի բացթողումներին անդրադառնային, որոնք շատ ազդեցիկ են մեր այսօրվա միգրացիոն այդ հոսքերի կարգավորման համար եւ միայն օրինակ դրանց շտկումները կարար ահագին մեծ բարեդրացիական էֆեկտ տար, որը կարելի է շատ արագ եւ շատ քիչ ռեսուրսներով ապահովել։ Նախ ես կուզենայի խոսել, որ Հայաստանի սահմանադրությունը անկախ մեզ տվեց հնարավորություն, որ մենք անարգել դուրս գանք երկրից, վերադառնանք երկիր եւ ունենանք այդպիսի հնարավորություններ, սակայն դա առաջացրեց մի շատ հետաքրքիր հետևանք, քանի որ կան նաև զինապարտ, խոսքը գնում է տղամարդկանց մասին, զինապարտ տարիքի մարդիկ, առաջացավ մի իրավիճակ, երբ որ 90-ական թվականներին Հայաստանից դուրս բերվեցին բավականին փոքր հասակի տղաներ, որոնք դրսում արդեն մեծացան, իրանք դրսում դարձան այդ զինապարտ կարգավիճակը ստացան, բայց քանի որ արդեն ընդունել էին օրենքի խախտմամբ այլ երկրի քաղաքացիություն, որը դժվարությամբ էր այդ ահագին կոլիզաներ կան այդ օրենսդրական ակտերի մեջ, իրանք փաստորեն Հայաստանի համար միանգամայն դառան միանգամից մարդիկ, որոնք խուսափում են ծառայությունից, չնայած որ փոխել են քաղաքացիությունը, եւ դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով, որը ասեմ ձեզ, որ դա ամենակարևոր հարցն է ընտանիքների համար, շատ բազմաթիվ, ու դա 4-րդ հարցն է հաճախականությամբ, որը տրվում է ուրեմն արտաքին գործոց նախարարությանը, միգրացիոն ուրեմն վարչությանը եւ ամենուրեք խոսքը գնում է նրա մասին, որ երբ որ իրանք արդեն հասել են 27 տարեկան հասակի, իրանք իրավունք ունեն վճարում կատարել եւ արդեն հանվում է իրանցից այդ կարգավիճակը, որ իրանք խուսափել են ծառայությունից, բայց ինքը այդ գործընթացը շատ երկար է, շատ բազմաթիվ խոչընդոտների հետ է կապված եւ շատ հետաքրքիր կլիներ, եթե հիմա օրինակ մենք էլեկտրոնային վիզաների համակարգ ունենք, որը գործում է, եթե նաև մեջ բերվեր այդ կատեգորիայի համար, մենք մտածենք նաև էլեկտրոնային զինվորական այդ տոմսի մասին, որը շատ ուժեղ կնվազեցներ կոռուպցիոն ռիսկերը, որոնք եւս կան այդ գործընթացի մեջ, նաև կտար հնարավորություն ահագին մեծ զանգվածին, գոնե այդ երեխաներին արդեն ինքնուրույն որոշել հետագա իրանց բախտը եւ ինչ-ինչ պատճառներով, եթե իրանք չեն կարողացել ծառայել հայկական բանակում, գոնե այդ պարագայում ունենալ կարգավորել իրանց կարգավիճակը եւ հետ վերադառնալ Հայաստան։ Ասեմ, որ Ռուսաստանի հայության համար դա թիվ առաջին հարցն է, որը միշտ տրվում է միջազգային կոնֆերանսների ժամանակ, կուզենայի նաեւ ասել, որ դա պայմանավորված է եւ վարչական օրենսգրքի եւ քրեական օրենսգրքի մի շարք բացթողումներով, օրինակ վարչական օրենսգրքի համաձայն յուրաքանչյուր ընտանիք, որը լքում է Հայաստանը 6 ամսից ավելին եւ ունի ուրեմն զինապարտ տարիքի տղամարդիկ, նա պետք է անպայման գրանցվի այդ երկրի կոնսուլատում, բայց բոլորս գիտենք, որ այդ նորմը չի գործում, իդեպ ասեմ, որ շտրաֆը կազմում է 500 դրամ, եթե ինքը չի ուրեմն կատարում այդ վարչական օրենսգրքով սահմանված բանը, բայց նվազագույն շտրաֆը առաջացնում է շատ այլ ծանր նորմեր, որի մասին ես ասեցի, то есть իրանք դառնում են ոնց որ ծառայությունից փախած, դիտվում են շատերը, ովքեր գնացել են սովորելու ոչ պետական ուրեմն պայմանագրերով, в общем դա շատ հետաքրքիր մեծ թեմա է, ես ուղղակի հակիրճ ուզեցի ներկայացնել։ Երկրորդ շատ հետաքրքիր խնդրեմը նա է, որ ուրեմն
երբ որ մենք խոսում ենք երկքաղաքացիության մասին, բազմաթիվ խնդիրներ կան, որոնք մենք որպես շատ մեծ սփյուռք ունեցող պետություն պետք է մի քիչ այլ ձևի շտկենք, օրինակ եւ Իսրայելը, որի օրինակը հնչեցվեց, եւ Գերմանիան, եւ Հնդկաստանը, եւ մյուսները ունեն հատուկ օրենքներ, որոնք կոչվում են հայրենակիցների մասին օրենքներ։ Դա փաթեթ է օրենքների, նույն Ռուսաստանը, որը տարանջատում է օտարերկրացի ուրեմն հայրենակիցներին, ընդհանրապես օտարերկրյա մարդկանցից եւ այդ տարբերությունը գալիս է մի շարք առավելություններ, օրինակ հիմա այսօր ենթադրենք օտար երկրից եկած հայը վճարում է կրկնակի եւ ուրեմն սովորելու համար Հայաստանում եւ բուժօգնություն ստանալու համար Հայաստանում իր վրա փաստորեն ոչ մի առավելություն իրան չի տրվում, որ ինքը որպես այս երկիրը որպես նաեւ դիտվի իր երկիր, то есть ինքը այսօր օրենքի առաջ հավասար է լրիվ օտար երկրացու հետ, որը եւս նորմալ вичակ չէ։ Ունենալով այդպիսի մեծ սփյուռք մենք իհարկե լավ կլիներ, որ խոսեինք, կներեք ռուսերեն ասեմ, закон о наследии диаспоры։ То есть դա եւս առանձին մեծ հատված է, որը շատ կարևոր է, որ մենք կարողանանք հասկանանք ինչպիսի արժեքներ նյութական եւ ոչ նյութական կան երկրից դուրս, որ հնարավոր լինի հետագայում այդ ամեն ինչը պասպարտիզացնել։ Ես կուզենայի խոսել սանիտարագիգիենիկ եւ էպիդեմիոլոգիական ուրեմն բաց թողումների մեջ, դա գաղտնիք չէ, որ Հայաստանը փոքր երկիր է եւ ծանր հիվանդությունները եւս միգրացիայի ուրեմն այդ հոսքերով բերվեցին Հայաստան, դա եւ սպիդն է, դա եւ խոզի գրիպն էր 2 տարի առաջ եւ բազմաթիվ դեպքեր են լինում ու այդ process-ը, քանի միգրացիան շատանում է, ասեմ ձեզ, որ կան երկրներ, որոնք վաղուց անցկացրել են միգրացիոն պատմության ձևավորման։ Դա նշանակում է, որ յուրաքանչյուր ոք, որը գնում է արտագնյա աշխատանքների, մենք բոլորս ձեր հետ, ովքեր օգտվում ենք բանկային համակարգից, ունենք բանկային պատմություններ։ Այդ երկրները անցել են միգրացիոն պատմությունների ստեղծման, որը թույլ է տալիս մինչ երկրից հեռանալը քաղաքացու հնարավորություն ունենալ շտկելու եւ հասկանալու իրոք ինքը դուրս է գալիս արտագնյա աշխատանքների, թե նա unlegal migrant է եւ ինքը դուրս է գալի եւ բազմաթիվ խնդիրներ է ունենալու, ինչպես նա, այնպես էլ իր երեխաները։ Ես կուզենայի շատ արագ ասել տրաֆիկինգի մասին մի երկու բառ, հարցը նա է, որ մեր քրեական օրենսգրքում մարդիկ, որոնք զբաղվում են այդ հանցավոր գործունեությամբ, այդ չեն համարվում ծանր հանցագործություններ եւ դրանց սանկցիան նա չի գերազանցում 5 տարի, իսկ այդ պարագայում 1.5 տարի հետո իրանք իրավունք են ստանում, եթե իրանք լավ են դրսևորել, որ իրանք դուրս գան ազատության մեջ։ Նպաստում է նրան, որ նրանք կրկնակի զբաղվեն այդ գործունեությամբ, այն հանգամանքը, որ պարտադիր չի իրանք գույքի առգրավումը, որը եւս թողնում է փաստորեն, ստացվում է, որ պետությունը խրախուսում է այդպիսի գործունեությունը չկանխելով այն։ Ես կուզենայի նաև խոսեի շատ հակիրճ մեր քաղաքացիների մասին, որոնք ամուսնանում են արտասահմանում կամ ամուսնանում են Հայաստանում եւ հետո խնդիրներ են ունենում, երբ որ մեկնում են իրանց ամուսնու երկիր, շատ ճիշտ կլիներ, եթե պետությունը այդպիսի ուրեմն քաղաքացի համար գոնե բազային կոնտրակտ սահմաներ եւ բացատրեր իրանց միջև այդ գործընթաց ավելի բաց լիներ այդ ամենը, որ շատ ծանր հետևանքներ կարող են լինեն, իրանք կարող են կորցնել իրանց երեխաներին, շատ անգամ իրանք ամուսնանալով, օրինակ Շվեդիայում, եթե դուք ամուսնանում եք, դուք կիսում եք հետո ձեր ամուսնու պարտքերը, եթե իրանք այդ պահին եղել են կուտակված, ու բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք մեր հայրենակիցները ցավոք սրտի տեղյակ չեն։ Ինձ թվում է սա այն հարցերն են, որ շատ ավելի շատ պետք է խոսվի, գրվի եւ նույն
այդ տրաֆիկինգի մասին, նույն այդ հոսքերի մասին չկա ոչ դպրոցներում, ինչ որ բարձր դասարաններում ինչ որ ծրագրեր, որոնք իրականացվեն։ Շատ օգտակար կլիներ Զվարթնոց օդանավակայում, որտեղ մեծ մասը մեկնում է այնտեղից։ Հեռուստացույցով ամենուրեք այդ բացասական օրինակները իրանք ավելի շատ պատմվեն եւ բացահայտվեն։ Այսքանով կներեք, չեմ ուզում շահագործել, մնացածը գրավոր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե հարցեր կա։ Երևի թե հարցեր չկա։ Շնորհակալություն։ Հա, եւ հիմա մեր վերջի ներկայացումը, սիրով խոսքը փոխանցում եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ազգային ինստիտուտի փորձագետ պարոն Մարուխյանին, ով որ կբացի ուրեմն ներկայացման սկզբի մասը, հետո պարոն Բաբաջանյանը աշխատանքի եւ սոցիալական հարցերի ուրեմն նախարարության ժողովրդագրության բաժնի պետը պարոն Բաբաջանյանը կշարունակի ներկայացումը։ Խնդրեմ պարոն Մարուխյան։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա քննարկումների համար, որը լրիվ իմ սպասելիքները արտարացրեց։ Այն բուրըն քննարկումները, որը տեղի ունեցավ, միանշանակ խոսում է, որ խնդրեմ կա։ Ես փորձեմ ուղղակի հիմնական զեկուցողը, քանի որ բացակայում էր քննարկումներից, ես կփորձեմ առաջին մասը ամփոփել ինչ տեղի ունեցավ, իսկ հետագայում կշարունակի նաև իմ գործընկերը, գործընկերը։ Նախ պետական քաղաքականության մասին։ Ուրեմն Փարքասը ժողովրդագրության հետ կապված քաղաքականությունը երբեք 4 պատերի մեջ չի մշակվել։ Ես շնորհակալություն եմ հայտնում UNFPA-ին, սկսած 2005 թվականից, հենց առաջի օրերից մենք ունեցանք համագործակցություն նախարարության հետ եւ լրջագույն նախապատրաստական փուլ անցել, սկսած հետազոտություններ, բազմաբնույթ, երիտասարդ ընտանիքներ, վերարտադրական վարկագիծ, հիմնական խնդիրների բացահայտում, գյուղի խնդիրներ, ամուսնության խնդիր եւ այլն։ Եվ այս բոլորը ոչ թե արվել են ամերիկյան համալսարանի ինժեներների, ես եմ ասել, շատ արդյունքներ մենք ունեցել ենք, բայց մենք չենք հրատարակել, որտեղ գտել ենք, որ չի ապահովում ներկայացականություն։ Դա չափազանց կարևոր է։ Եվ այն հարցը, որ տրվեց գլխավոր համակցության մասին, ինձ թվում է չափազանց կարևոր էր, որտեղ ես էլ տեսա, որ այս զեկուցման մեջ ընդամենը մենք կարող ենք արդյունքներ ընդունել որակապես։ Որտեղ միանշանակ ֆոկուս խմբերով դուք չեք ապահովի ներկայացականություն։ Անկամ յուրաքանչյուր հարցի համար դուք պետք է տեսնեք հանրապետության այդ տիպի մասնակցության այդ կրթությամբ քանի հոգի կա եւ քանի հոգին է պատասխանել։ Նույն ժամանակ ընդրեք ենթահամակարգը նոր փորձեք գնահատեք իրոք այդ տված 10-20 պատասխանները դուք կարող եք տարածել այդ մասնակցության անձանց վրա եւ ընդհանրապես հանրապետության վրա։ Դա մենք այստեղ խնդիրներ տեսա։ Ներողություն եմ խնդրում։ Մյուսը իհարկե պետական քաղաքականության մշակմանը այստեղ ներկա են 3 հոգի, որոնք անմիջական հայեցակարգի մշակմանը մասնակցություն ունեցել։ Ես ասում եմ, որ խնդիրը քննարկվել է ամենայն խորությամբ։ Եթե այստեղ բերես ընդամենը մի քանի խնդիրներ, դու կարտակ հայեցակարգը 170 կետ միայն խնդիրներ է գրված։ Իր պատճառական կապերով թե ինչի է սասենց եւ իր գույցումներ պետք է տալ։ Այսինքն պետական քաղաքականությունը արդեն դրված է այլ մագարտակի վրա։ Եվ շատ ուրախ եմ, որ պետական քաղաքականության մեջ բոլոր ծրագրերն արդեն իրականացվում են արդեն միջնաժամկետ ծրագրի պայմաններում։ Տեսեք, այստեղ խնդիր կա։ 90-ական թվականներին, երբ որ հանրապետությունում սկսեց ներսան ազատականացումը, մենք 95% աղքատություն ունեինք։ 95%։ Դրան գումարի պատերազմը, դրան գումարի գործազրկությունը, դրան գումարի աշխատականի բացակայությունը, երկրի կտրուկ աղքատացումը, այդ բոլորը պետությունը պետք է տանել։ Դրա համար, երբ որ ես վերլուծում էի բնակչության սոցիալական պաշտպանության համակարգը դինամիկան, միանշանակ այդ առաջի 10 տարին անվանեցինք որպես դիմակայման տարիներ։ Այսինքն պետությունը այսօր ուսերը շտկում է արդեն։ Բոլոր խնդիրները, որ այստեղ բարձրացվեց, բոլորը գիտեն, կառավարությունները գիտեն։
բոլոր քաղաքական կուսակցությունների քաղաքական պլատֆորմներում ժողովրդագրություն նստած է որպես գերակաղություն։ Կառավարության գործնական ծրագրում նստած է որպես գերակաղություն։ Ազգային հանգստյան դոկտրինայում նստած է որպես գերակաղություն։ Այսինքն սա արդեն դարձել ուրիշ մագարտակ է բարձրացել։ Եվ իսկ ուրիշ բան թե մենք ինչքան ենք ապահովում խնդիրների լուծումը։ Այստեղ բոլորը ֆինանսավորման հարց է։ Եթե իսկ ժողովրդական խնդիրների լուծումը լրջագույն ֆինանսավորում է պահանջում։ Ինչպես 2005 թվականին, երբ առաջի տարբերակը ներկայացվեց ռազմավարության նախարարություն, բոլոր նախարարություններից եկա գերազանց գնահատականը միայն մի նախարարություն մերժեց, ֆինանսների նախարարությունը, ասելով որ փող չկա, այս կետեր հանեք, որ դե ծախսատարեն, սրանք հանեք համաձայնենք։ Չանցավ, բայց 2009 թվականին հարկադրված անցավ, որտեղ անգամ ճգնաժամի տարում, որտեղ ասում էլ հետ գնալու տեղ չկար։ Ասել էր բոլոր այն խնդիրները, որ այստեղ բարձրացվեց, գերազանց տեղյակ են կառավարությունում, ովքեր քաղաքականություն են մշակում։ Եվ նախարարությունը այսօր իրականացվում է հաջորդական զարգացման քաղաքականություն։ Այստեղ ամբողջ հարցը համակարգական լուծումներն են։ Եթե չլինի օրենք, ովքեր նախարարության աշխատողները շատ լավ գիտեն, նախ պետք է ընդունվի հայեցակարգ, ընդունվի օրենք, որտեղ դրվի գումար։ Եթե օրենքը չկա, գումար չի դրվում։ Դա համար առաջնահերթ պետք է ընդունվի ժողովրդական անվտանգության օրենքը, որը Բելարուսը ունի։ Նաև պետք է ընդունվի Հայաստանում։ Այսինքն որպեսզի բոլոր այն ծրագրերը, որոնք են խնդիրները, որոնք լուծման կարիք ունեն, պետք է անպայման օրենսդրական ամրապնդում ունենան։ Ես մոտարապես ինձ թվում է շատ կարճ ներկայացրեցի, իսկ թե ինչ անում կառավարությունն այսօր կներկայացնի ժողովրդական բաժնի պետը։ Շնորհակալություն, պարոն Արուխյան, եթե անգամ բոլոր բարձրացրած հարցերը պատասխանները մենք գիտեինք եւ նորություն չասեց, չնայած ես կարծում եմ, որ որոշակի բաներ իհարկե ասվեց, ուրեմն մենք խնդիր ունենք այդ ամեն ինչը հասցնելու կառավարության որոշում ընդունողներին, որոնք որ անեն, եւ կարծում եմ այդտեղ շատ որպեսզի դա հասնի, մենք պետք է ասես բաներ անենք, որ ունենանք փաստերով խոսել եւ ներկայացնել դա։ Եվ եթե բոլորը գիտեն փորձագիտական մակարդակի վրա, բայց տեղ չի հասնում, չգիտեմ ինչ ասեմ։ Եթե տեղ չհասներ, բոլոր դեպքերում քաղաքականության եսի, տեսեք հիմա միշտ գերատեսչական հանձնաժողով է ստեղծվում։ Մոնիտորինգի համակարգ է ստեղծում։ Բոլոր դեպքերում պետական քաղաքականությունը ուղղորդվում է արդյունքների վրա։ Բոլոր այն ծրագրերը, որոնք արդյունք չունեն կամ սպասված արդյունք չունեն, նրանք պետք է դադարեցվեն։ Միանշանակ, այսինքն պետական միջոցների փոշիացում չպետք է գնա, պետք է գնա նպատակային արդյունքներին ուղղված ֆինանսավորում։ Եթե հասանք մենք դրան, ուրեմն շնորհակալ խնդրի լուծման ճիշտ ճանապարհների վրա ենք։ Շնորհակալություն, այդտեղ ես իհարկե իմ կարծիքն ունեմ, մենք միասին ենք անցել այդ ճանապարհը, որ ասացիք 2005 թվականից, բայց երևի ճիշտ է, որ մենք տարբեր կողմերից ենք դրանք նայում, հետո կքննարկենք, ուղղակի հիմա խոսքը տանք պարոն Բաբաջանյանին, հետո վերջում քննարկումը կանենք։ Շնորհակալություն։ Ես նախապես ներողություն եմ խնդրում կոնֆերանսի սկզբից ջեր չմիանալու համար կապված ծառայական այլ պարտականությունների հետ։ Մեր այսօրվա կոնֆերանսի ներկայացուցիչների կողմից, զեկուցողների կողմից ներկայացված նյութերի վերնագրերը արդեն իսկ բավականին մեծ հետաքրքրություն են ներկայացնում։ Ես կարծում եմ հեղինակները ցանկության դեպքում կարող են կապ պահպանել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ, ինչու չէ նաև որպես փորձագետներ, մասնագետներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ մասնակցել արդեն իսկ գոյություն ունեցող միջգերատեսչական աշխատանքային խմբի նիստերին։ Խնդրեմ, եթե նման ցանկություններ կլինեն, մեծ ուրախությամբ կարող ենք լսել։ Նաև ես լսեցի մեր գործընկերներից հարգարժան պարոնի հարցը զեկուցողին, որ զեկուցողը չէր տարբերում միգրացիա եւ արտագաղթ, որ այսօրվա դրությամբ ամենից շատ քննարկվող թեման է, չասեմ շահարկվող, որտեղ նման խնդիր կա։ Եվ այդ խնդիրը դրված է հանրապետության նախագահի նախընտրական ծրագրում, որպես լուրջ մարտահրավեր, կառավարության գործունեության ծրագրում եւ այլ հիմնարար փաստաթղթերում։ Այսինքն դա անժխտելի երևույթ է։ Եվ որպես պատմաբան հիշեցի 4-րդ դարը ժողովուրդների մեծ գաղթի ժամանակաշրջանը եւ կարծում եմ, որ օբյեկտիվորեն
20-րդ դարավերջը եւ 21-րդ դարասկիզբը ինքը իրոք ժողովրդերի մեծ գաղթի ժամանակաշրջան է, այլ հարց է, թե մենք որպես պետություն փոքր կամ մեծ դա արդեն էական չէ, որպես պետություն ինչքանով են կարողանում այդ գլոբալ մարտահրավերների շրջանակներում, այսպես ասենք, պահել մեր քաղաքացիներին։ Միգրացիայի կանխարգելումը ինքը առանձին երևույթ չէ, դա օրինակի համար հազար ներողություն կենցաղային համեմատության համար միգրացիա կանխարգելել չի նշանակում, այս թուղթը այստեղից վերցեցինք, դրեցինք այստեղ, վերջ միգրացիա չկա, ինքը կախված է բազմաթիվ, նույնիսկ ասեմ հազարավոր, գուցե նաև տասնյակ հազարավոր ցուցիչների հաշվառմամբ։ Մեր գործընկերներին ես բազմաթիվ անգամ տվել եմ այս հարցը, օրինակ, քանի երեխա եք ունենում հարցին պատասխանելու համար, ցանկացածս պատասխանում է հարյուրավոր հարցերի, սկսած աշխատավարձից վերջացրած հոգևոր մշակութային արժեքներով։ Եվ ես կարծում եմ այս հարցի պատասխանն է կամ այս հարցի շրջանակներում մատուցվող ծառայությունների որակի մատչելիության, արդիականության բարձրացումն է, որը կարող է նաև հանգեցնել միգրացիոն գործընթացների կանոնակարգմանը։ Որպես ժողովրդագրական քաղաքականության, մշակման եւ համակարգման լիազոր մարմնի ներկայացուցիչ չեմ ուզում երկար բարակ կանգ առնել այն միջոցառումների վրա, որոնք Հայաստանում գրեթե բոլորը տեղյակ են, բոլորը քաջածանոթ են, սկսած ծննդյան միանվագ նպաստներից, երրորդ եւ հաջորդ երեխայի ծննդյան, այսպես ասած, տարբերակված մոտեցումից, առողջապահության նախարարության կողմից իրականացվող ծննդօգնության պետական հավաստագրի, 0-7 տարեկան երեխաների առողջության նպատակային ծրագրի, Ֆիննախի սպորտի երիտասարդության նախարարության կողմից իրականացվող երիտասարդներին մատչելի բնակարան նպատակային ծրագրի, որի հետ կապված իդեպ վերջերս երիտասարդների սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը հանդես եկավ փոփոխությունների առաջարկով եւ նախարարության ներկայացուցիչները կհավաստեն, որ իր ծանրակշիռ խոսքը ասած նաեւ մեր նախարարությունը առաջ քաշելով երեխաների որոշակի թվով պայմանավորված ընտանիքներում վարկի տոկոսադրույքների եւ մայր գումարի մարման անհրաժեշտությունը որպես հետադարձ կապ այդ ընտանիքների հետագա, այսպես ասած, բարեկեցության բարելավման։ Ես ավելի շատ ուզում եմ կանգ առնել երկու բաղադրիչի վրա, որպես նոր նախաձեռնություն, որը նախարարության կողմից որդեգրվել է, ընթացքում է եւ արդեն իսկ հունվարի 1-ից դրանից կոնկրետ առաջինի վերաբերյալ մենք հանդես կգանք մեր կոնկրետ քաղաքականությամբ, արդեն իսկ այն բյուջեի շրջանակներում ուղարկվել է ազգային ժողով։ Հիշում եմ քննարկումներից մեկի ժամանակ պարոն Հայրապետյանն ասեց, լավ, այդ միանվագ նպաստը տալիս ենք, բարձրացնում ենք, ելի դառնում է գիրք ու տետրի փող կամ ընտանիքի կողմից պարտքերը մարելու փող։ Համաձայնելով պարոն Հայրապետյանի հետ եւ միևնույն ժամանակ բոլոր այն անձանց հետ, որոնք արտահայտում են այդ կարծիքը, մենք նմանապես գտնում ենք, որ ծննդյան միանվագ նպաստերով դեռևս ոչ մի երկիր, ոչ մի ժողովուրդ ժողովրդագրական խնդիրներ չի լուծել, այսինքն պետք է համակարգային մոտեցում այս խնդրին եւ հունվարի 1-ից մենք ականատես կլինենք ծնունդների խրախուսման նոր ծրագրի համակարգի առկայությանը, որը անվանապես կարելի է կոչել այս պահին ընտանեկան դրամագլուխ։ Խնդրեի միանգամից չտանել դեպի համառուսական ծիրում գործող մազերիսկի կապիտալ, մենք ինքներս գտնում ենք, որ դրամագլուխը պետք է ծառայի ոչ միայն մորը կամ այն երեխային, որի ծնունդով առաջացել է այդ իրավունքը, այլև ընդհանրապես տվյալ ընտանիքի բոլոր անդամների համար։ Ֆինանսական ցուցանիշների հետ կապված կփորձեմ ներկայացնել հետևյալը, որ 2014 թվականի հունվարի 1-ից երրորդ 4-րդ երեխայի ծննդյան համար նախատեսված 1 միլիոն դրամը երկու մասի կբաժանվի, առաջին մասը կվճարվի միանվագ անմիջապես եւ դրա շեմը պակաս չի լինի, քան այսօրվա շեմն է, այսինքն 430,000-ին մենք այդ շեմին չենք կարող ձեռ տալ, որովհետեւ դա կարող է ունենալ լրիվ հակառակ էֆեկտ։ Ամենայն հավանականությամբ քննարկումներից առաջ ընկնելով ասեմ, որ միանվագ կանխիկ վճարվող շեմը կկազմի 500,000, ընդհանրապես երրորդ եւ հաջորդ ցանկացած կարգի երեխայի համար, երրորդ 4-րդի համար ընտանեկան դրամագլուխը այս պահին գոնե նկատի ունեմ հունվարի 1-ից կկազմի 500,000 դրամ, բայց մենք դնում ենք կոնկրետ համակարգ։
Հարցը այսօրվա ֆինանսական բավարարման չափը չի, հարցը այսօր համակարգն է։ Ընտանիքին հնարավորություն տանք իր համար որոշակի գումարներ կուտակելու եւ որպես ընտանիքի զարգացման երկարաժամկետ երաշխիքի երաշխավոր։ 5-րդ եւ հաջորդ երեխայի դեպքում նորից 500,000 միանվագը կպահպանվի այն տարբերությամբ, որ ընտանեկան դրամագլխի չափը կկազմի արդեն 1 միլիոն դրամ եւ ամենայն հավանականությամբ սա կլինի բանկային ավանդի տեսքով, որը անընդհատ տոկոսներ կբերի շահառու դարձած ընտանիքին եւ ընդ որում մեր նախարարության առաջարկով տոկոսները կարող են ցանկացած պահի շահառուի կողմից օգտագործել, օրինակի համար ասենք 1 միլիոն դրամը տարեկան 100-120 հազարի տոկոս կարող է բերել, շատ չի, բայց այնուամենայնիվ ինքը միջոց է։ Իսկ մյուս մասը, ոչ տոկոսների մասին եմ ասում, կարող է օգտագործվել բացառապես անկանխիկ գործարքների միջոցով եւ որի համար կլինեն հատկացված առնվազն 3 հիմնական ուղղություններ։ Առաջինը բնակարանային պայմանների բարելավման, դա կլինի եւ հիպոթեկային վարկի միջոցով բնակարան ձեռք բերելու սկզբնական վճարի, մայր գումարի մարման, ինչպես նաեւ հիպոթեկի տոկոսադրույքների, գյուղական բնակավայրերում առաջարկել ենք բնակարանային շինարարություն, քանի որ այսօր գյուղական ընտանիքները ընդլայնվելու դեպքում ավելի մեծ հնարավորություններ ունեն, ասենք հողամասի մի մասում կառուցել տան մի մասը, եւ երկրորդ կարևոր ուղղությունը կրթական վճարովի ծառայությունների վարձավճարի մարման, դա կլինի նախադպրոցականից մինչև բարձրագույն կրթական համակարգում, եթե ծառայությունը վճարովի է եւ բնականաբար եթե նշված ուսումնական հաստատությունները սահմանված կարգով հավատարմագրված եւ լիցենզավորված են, եւ վերջապես երրորդ ուղղությունը կլինի առողջապահական, այդ թվում սուր, անհետաձգելի հիվանդությունների դեպքում ընտանիքի անդամների երեխա կլինի, թե ծնող։ Պարզից էլ պարզ է, որ ծնողների հետ կապված մենք բավականին լուրջ ակնկալիքներ ունենք առողջապահական կապված, որովհետև եթե չկա վերարտադրողական տարիքում գտնվող ծնողը, բնականաբար չեն կարող խոսել նաև տվյալ ընտանիքի հետագա բարեկեցության եւ ընդհանրապես ընտանիքի մասին։ Սա մայրական կամ ընտանեկան դրամագլխի մասին որպես նոր նախաձեռնություն, որով մենք հանդես ենք եկել։ Երկրորդ նոր նախաձեռնությունը, որը մոտավորապես մի քանի ամիս է գտնվում է քննարկման փուլում, դա բազմազավակ ընտանիքների աջակցության պետական ծրագիրն է։ Մեր կողմից իրականացված ուսումնասիրությունները մեր հարգարժան տարբեր կազմակերպություններ ներկայացնող փորձագետների ներկայացրած վերլուծությունները ցույց են տալիս, որ այսօր ընտանիքները, մասնավորաբար բազմազավակ ընտանիքները ունեն երկու խոշոր տեսակի ակնկալիքներ։ Առաջինը նյութական կամ սոցիալական խրախուսումն է եւ երկրորդը դրանից ոչ կարեւոր բարեհոգեբանական։ Բոլորս էլ լավ գիտենք, որ այս երկու ուղղություններով միաժամանակ գործողությունների իրականացումը կարող է բերել շոշափելի արդյունքների եւ ընդ որում բազմազավակ ընտանիքի որպես տեսակի, որպես տիպի, որպես գաղափարի, որպես մշակույթի, որպես ապրելակերպի արժևորում եւ մեր հասարակության մեջ դրա սերմանում։ Ցավոք այսօր մեր հանրապետությունում բացառությամբ մի քանի իրավական ակտերի, որոնք կառավարության որոշման մակարդակի վրա են, մենք ունենք բազմազավակ ընտանիք հասկացության սահմանումը, ու սովետական տարիներից ամենայն հավանականությամբ կհիշեք, որ 4 եւ ավելին էր համարվում բազմազավակ ընտանիք, նույն գաղափարը առաջարկել ենք մենք, թեև մեր գործընկերներից կան մարդիկ, որ ասում են պետք է 3-ը դնել, նույնիսկ կան ավելի վառ երևակայություն ունեցողներ, որ 2 երեխան են իսկ առաջարկում, որովհետև հաշվեն առնում, որ ծնելիության գումարային գործակիցը պարզ վերարտադրությունը չի ապահովում 1.5-ի սահմաններում, այնուամենայնիվ լինենք իրատեսական եւ հույս հայտնենք, որ գոնե 4 եւ ավելի երեխայի կտրվածքով մոդելը մեր հանրապետությունում կհամարվի բազմազավակ։ Եզրափակելով խոսքս եւ անդրադառնալով պետական քաղաքականություններին, ուզում եմ շեշտել եւ եւս մեկ անգամ հիշեցնել, որ
մեր հասարակական եւ պետական սեկտորի առավել ուժեղ մասնակցությունը լիազոր մարմնի գործունեությանը ընդգրկելու, իրազեկելու, ինչու՞ չէ նաեւ մեր նախարարության եւ մյուս նախարարությունների հասարակական սեկտորի ջանքերը մեկտեղելու համար մենք գնացինք միջգերատեսչական հանձնաժողով ստեղծելու գաղափարին եւ այն արդեն իսկ ամրակայել ենք հանձնաժողովի մեջ է եւ պարոն Հայրապետյանը որպես միջազգային հեղինակավոր կազմակերպության հայաստանյան ներկայացուցչության գործադիր տնօրեն եւ բազմազավակ ընտանիքներից հասարակական կազմակերպության ներկայացուցիչ կա ՏիկինՈվսեփյանը եւ միգրացիոն ծառայությունից եւ մի շարք նախարարություններից եւ ընդ որում նախարարություններում բավականին այսպես աշխուժություն է նկատվում օրինակ պաշտպանության փոխնախարարն է գտնում որ ինքը անպայման պետք է լիներ որտեղ այսօր ժողովրդագրությունը առաջին սուր հարվածով ինքը հարվածում է բանակային այսպես ասած ռեզերվին ռեսուրսին ու վիճակագրությանը չեմ անդրադառնում բայց 18-19 թվականներին դեռ 6 տարի ժամանակ կա բայց ես վախենում եմ պատկերացնել թե զորավարի հետ կապված մենք ինչ պատկեր ենք ունենալու եթե չլինեն ասենք պայմանագրային զինծառայողները սիրով նորից բոլորիդ առաջարկում եմ առաջարկներ ունենալու դեպքում ցանկություն ունենալու դեպքում նախապես տեղյակ պահել եւ միջգերատեսչական հանձնաժողովի նիստի ժամանակ եւ ձեր խնդիրները կընդգրկվեն օրակարգում եւ նաեւ հրավեր կստանաք դուք այսքանա թերևս շնորհակալություն եմ հայտնում բոլոր զեկուցողներին անկախ նրանից զեկուցումը եղել է ինչ տոների մեջ անկախ նրանից զեկուցողը համաձայն է եղել այսօր իրականացվող քաղաքականություններին թե ոչ անկախ նրանից ինքը գտնում է որ ավելին է արվում թե պակաս անկախ նրանից որ երկրից է եկել ու բնականաբար շնորհակալ ենք նաև մեր օտարերկրացի բարեկամներին որ իրենց աշխատանքային այսպես ասած ժամանակի մի մասը նվիրում են մեր հիմնախնդիրներին եւ շատ լավ է որտեվ դրսից նայող աչքը ավելի լավ է տեսնում մեր թերությունները սխալները, բացթողումները եւ այլն։ Շնորհակալություն եմ հայտնում զեկուցողներից եւ ձեր զեկույցները կարծում եմ մեր կողմից անպայման կքննարկվեն, որովհետեւ դրանք նորություն են։ Շնորհակալություն եմ հայտնում ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի ներկայացուցչության հանձին պարոն Հայրապետյանի, որը արդեն նշեց, արդեն մոտ 1 տասնամյակ է ժողովրդագրական խնդիրների հետ կապված կանգնած է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, այսպես ասենք, հետ նույն դիրքերում եւ նշանակալի աշխատանք է կատարել կարողությունների զարգացման բնագավառում մեր նախարարության։ Պարոն Հայրապետյանը նաեւ ինքը չի նշի, ես անպայման նշեմ, որ գործի բերումով վերջին 1 տասնամյակում դարձել է ժողովրդագրության հայաստանյան իրականության մեջ, այո, լավագույն մասնակիցներից մեկը եւ մենք բազմաթիվ բանավեճեր ենք ունենում եւ նույնիսկ ինքն էլ կվկայի, որ վերջերս գործողման մեջ գտնվելով մենք հանգեցինք մի եզրակացության, որ այնուամենայնիվ 90-ականներին այն հույսը, որ ծնելիության տեմպերը մենք կարող ենք բերել հասցնել 80-ականների վերջին, այնուամենայնիվ փաստենք, որ դա հնարավոր չէ, դա իրատեսական չէ, բայց գոնե մինիմալին հասցնել գոնե պարզ վերարտադրության ապահովմանը կամ շեմի մոտեցմանը պարզ վերարտադրության, դա ուղղակի պարտավոր ենք։ Բոլորի շնորհակալություն, որ ձեր անգին ժամանակը տվեցիք ժողովրդագրական հիմնահարցերին։ Եթե հարցեր կան, մեծ հաճույքով կպատասխանեմ։ Շնորհակալություն պարոն Բաբաջանյան եւ շնորհակալություն համագործակցության համար։ Հարցեր, խնդրեմ։ Շնորհակալություն ներկայացնելու համար, թե ինչի անում կառավարությունը, ինչպես ձեր ելույթի վերջում նշեցիք, այսօրվա Հայաստանի խնդիրը գոնե 2 երեխա ամեն մի ընտանիքում ունենալու խնդիրն է, սակայն նշեցիք, որ կառավարության մակարդակով քննարկվում է 3 երեխայի դեպքում, երրորդը խթանելու հանգամանքը, արդյոք քննարկվում է երկրորդ երեխան խթանելու կամ ընդհանրապես առաջին երեխան խթանելու հարցը կառավարության մակարդակում եւ երկրորդ հարցը
Մենք այսօր ավելի շուտ ընդմիջումներից առաջ զրուցում ենք կանանց դերի մասին, որը կարող է խթանել ծնելիության հարցին։ Արդյոք կատարվում է ինչ-որ սոցիալական քաղաքականություն մշակվում է կանանց դիրքը աշխատաշուկայում հավասարեցնելու համար, ստեղծել մատչելի գներով մանկապարտեզներ, որ կանանց կազատի երեխային խնամելու հոգսից եւ ուղարկի աշխատաշուկա, միևնույն ժամանակ ապահովելով սոցիալ-տնտեսական պայմաններ ծնելիությունը բարձրացնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ձեր հարցը բաժանեմ առնվազն 2 բաղադրիչի, փորձեմ սկսել ամենացավոտից, ինչու առաջինից չենք սկսում կամ երկրորդից, այլ սկսում ենք կամ քննարկում ենք երրորդից, պիտի ասեմ, որ երրորդից քննարկված վերջացածը դեռևս երևի 2006-7 թվականներից, երբ որ քաղաքականությունը դրվեց երրորդ երեխայի ծննդյան խրախուսումը, բայց իհարկե այն տարիներին խոսքեր գնում միայն ընտանեկան անապահովության համակարգում ընդգրկված եւ երրորդ երեխա ունեցող ընտանիքների մասին։ Հետո 2009 թվականի հունվարի 1-ից, իդեպ հունվարի 1-ի նախօրյակին 2009 թվականի ծննդյան միանվագ նպաստը հասնում էր միայն իմ կողմից թվարկված ընտանիքներին, որոնք անապահովության համակարգում էին գտնվում։ 2009 թվականի հունվարի 1-ից արգելքները բոլոր տեսակի հանվեցին, մարդը անկախ իր սոցիալական դիրքից, պաշտոնից, եթե ունեցել է երրորդ երեխան եւ օրենքով սահմանված կարգով, պայմաններում, ժամկետներում դիմում է համապատասխան ծառայություններ մատուցող սոցիալական մարմին, ինքը անպայման ստանում էր այդ գումարը, որը մոտավորապես 50%-ի չափով բարձրացավ, 300,000-ից դարձավ 430,000 դրամ, եւ ընդ որում դրա աստիճանական բարձրացումը դրված էր բոլոր տեսակի հիմնարար փաստաթղթերում։ 2012 թվականից պետք է բարձրանար 1 միլիոն, 1.5 միլիոն եւ այլն, սակայն բոլորիս հայտնի հանգամանքների բերումով ֆինանսատնտեսական ճգնաժամ առաջինը փորձենք մեջ բերել, նշված ցուցանիշը հասանելի դարձավ միայն 2014 թվականից։ Արդյոք եղել են քննարկումներ իջեցնել խրախուսման, այսպես ասած, բարձր ֆինանսական ցուցանիշ ունեցող շեմը դեպի երկրորդ երեխա։ Ասեմ, որ նման քննարկում եղավ ընթացիկ տարվա հունիս ամսին, երբ պետական բյուջեի նախագծի վրա փորձում ենք աշխատել մեր նախարարության մասով ներկայացվող եւ առաջարկեցինք հետեւյալը. առաջին երեխայի համար 80,000, երկրորդ երեխայի համար, եթե չեմ սխալվում, 140,000-ի սահմաններում էր, երրորդ երեխան 1 միլիոն եւ երրորդից բարձր ընդհանրապես 1 միլիոն, 5-րդ եւ բարձրի դեպքում այդ 1.5 միլիոնը անել, որովհետեւ վիճակագրորեն ինչքան որ հիշում եմ 2012 թվին կարծեմ 320-330-ի սահմաններում էր այդ 5-րդ երեխան մոտավորապես, այսինքն դեպի 5-րդ երեխա այդ բարձր շեմը գոնե 1 տարվա ընթացքում շատ քիչ ընտանիքներ էին գնացել, շատ քիչ, ասենք մոտավորապես 300 ընտանիք։ Սակայն քննարկումների արդյունքում թողնվեցին այն ցուցանիշները լիազոր մարմնի պնդումներին հակառակ, թողնվեցին այն ցուցանիշները, որ առկա են, այսինքն առաջին երեխան խրախուսվում է 50,000-ով, երկրորդ երեխան նմանապես 50,000-ով եւ բնականաբար են ինչ որ արդեն ես ելույթի սկզբում ներկայացրեցի։ Գիտեք խնդիրը որն է։ Խնդիրը հետեւյալն է։ Մեկ առանձին ծրագրի շրջանակներում մեկ առանձին վերցրած ընտանիքի բոլոր կարիքներին հնարավոր չի բավարարում տալ։ Տեսեք, մեր հասարակությունն ինչքան խայտաբղետ է։ Մեկը ուզում է առաջնային խնդիր դիտվի իր խնդիրը, օրինակ Արցախում ապրող հայը գտնում է, որ իր համար առաջնային անվտանգությունն է, Երևանում ապրողը, ես չեմ ասում ուշադրություն դարձրեք ըստ տեղայնացման, ըստ քաղաքների եմ նշում։ Երևանում ապրողի համար առաջինը բնակարանն է, բնակարանային խնդիրն է, մարզում ապրողին առաջինը հողի խնդիրն է, կարկուտի խնդիրն է եւ այլն։ Հիմա այս բոլորը պետք է մերել, համերաշխեցնել իրար հետ եւ դուրս բերել ոսկի միջինը, ինչ որ պետք է հասարակության առավել լայն շերտերի համար։ Եվ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացվող սոցիալական պաշտպանության շրջանակներում տրվող ֆինանսական տրանսֆերտերի նկատմամբ պահանջը մեծանում է, առաջին հերթին այն պատճառով, որ մեր մոտ առկա է, ինչպես նշեցիք, եւ կանանց եւ ընդհանրապես գործազրկության մակարդակ որոշակի, աշխատավարձը համեմատաբար ցածր է
այն ամենից, ինչ որ մենք ակնկալում ենք, այդ թվում նաև բնականաբար ես, դուք, բոլորդ, պարզ է, նույնիսկ ասեմ Հայաստանի պետական շատ ու շատ պաշտոնյաների աշխատավարձը այնքան ցածր է, որ մենք էլ նույնիսկ դրանով չենք կարող ապրել, համաձայնեցիք։ Կանանց գործազրկության հետ կապված եւ ընդհանրապես տղամարդկանց մի անգամ այն ճիշտ եք ասում, որ Հայաստանում գործազրկությունը ունի մի բարգայս վերջերս շատ չարչրկվեց, տարան ազգային ժողով, բերեցին, ՀԿ-ները բողոքեցին գենդերային դեմք ունի իրոք, որը օրինաչափ է։ Օրինաչափ է այնքանով, որ այստեղ տուժում են ոչ միայն կանայք, այլև տղամարդիկ։ Խնդրեմ նայեք հայտարարությունները աշխատանքի, պահանջվում է մինչև 25 տարեկան աշխատակից, բնականաբար իգական սեռի, որը օժտված է ֆիզիկական եւ հոգեբանական ինչ-ինչ տվյալներով։ Ֆիզիկականը բնականաբար չեն բացում, հոգեբանական կրթականը, այսինքն լինի մաթեմատիկայի մասնագետ, պատմության, երաժշտության եւ այլն, այսինքն մի անձի մեջ նրանք փորձում են տեսնել տվյալ հիմնարկը, գործատուն, այսպես ասած իր երազանքի աղջկան։ Բնականաբար տղամարդիկ այդտեղ տեղ չունեն։ Տղամարդիկ այդտեղ տեղ չունեն։ Սա գենդերային առաջին խնդիրը։ Եվ երկրորդ խնդիրը այսօր մեր աշխատաշուկայում ինչ աշխատանքներ են առկա, բնականաբար գրանցված լինի թե չգրանցված, հիմնականում ծանր ֆիզիկական աշխատանքներ, չէ, բնականաբար, որը հասու է միայն տղամարդուն։ Զուտ քաղաքականության մասով ավելի նեղ կասեմ հետևյալը, գուցե դուք հանդիպեք մեր նախարարություն եւ աշխատանքի եւ զբաղվածության վարչության հետ միասին մենք քննարկենք զբաղվածության մասին նոր օրենքի նախագիծը, որը ներկայումս գտնվում է ազգային ժողովում, ավելի մանրամասն, որովհետեւ այսօր ես չեմ ուզում վայես լինեմ համապատասխան ստորաբաժանման, այսպես ասած, հացին, թող իրենց աշխատանքը իրենք էլ փորձեն ներկայացնել այդ թվում զբաղվածության ամենամյա պետական ծրագրի շրջանակներում իրականացվող ծրագրերի, որոնց մեծագույն մասը ակտիվ ծրագրեր են եւ ընդամենը 2 пассив ծրագիր կա, խոսքը գործազրկության նպաստին եւ ընդհանրման նպաստին։ Եվ վերջապես եւս մեկ հարց էի կարծեմ, եթե փակեցի ամբողջ սպեկտրը, եթե չփակեցի, խնդրում եմ հիշեցնել։ Ուղղակի եւս մեկ անգամ նշեմ, որ սոցիալական տրանսֆերտների վերաբերյալ բավականին, այսպես վերաբերմունքը, դժգոհ չասեմ, ավելի պահանջկոտ վերաբերմունքը գալիս է նրանից, որ այն ինչ որ կոչվում է նպաստ, պետք է անցնել որպես նպաստ, այսինքն նպաստող հանգամանք։ Երեխան ծնվեց, օրինակ պետությունը տվեց այսքան, ճիշտ է։ Դա ոչ թե երեխայի 0-ից մինչև ընդհանրենք 85 տարեկան ապրեց մարդը, այդ կարիքների համակարգային լուծման համար, այլ ուղղակի օժանդակում է երեխայի պահելու գործին։ Շնորհակալություն, ուրիշ։ Եթե չէ ես մի մեկնաբանություն եմ ուզում անել, չգիտեմ ինչքանով կհամաձայնվեք, այսինքն 2 մեկնաբանություն։ Կհամաձայնենք։ Չէ, լավ կլինի, որ չհամաձայնենք, որովհետև բանը ճշմարտությունը իրականում մտքերի բախման մեջ է ծնվում։ Կարծում եմ, որ դուք արդեն նշեցիք, ժողովրդագրությունը շատ ավելի կոմպլեքս խնդիր է, քան թե ասենք մի նախարարության կամ մի գործողությամբ լուծելու, հա։ Եվ իմ համար ամենակարևոր ինստիտուցիոնալ խնդիրը նրանումն է, որ մեր կառավարության մեջ գոյություն չունեն վերտիկալ ծրագրերի իրականացման հարցեր, հա, ամեն ինչը հորիզոնական է, այսինքն սոցիալ նախարարությանը դրվում ենք պատասխանատու ժողովրդագրական հարցերի համար, բայց դրա հետ առնչվող մնացած բոլոր նախարարությունները, հա, դա լինի կրթության նախարարություն, դա լինի, չգիտեմ, տնտեսական զարգացման նախարարություն, ֆինանսական, որոնք նաև պատասխանատվություն ունեն այդ process-ների մեջ, վերտիկալ ծրագրի մեջ չեն, հորիզոնական են, այսինքն սոցիալ նախարարությունը իրականում ոչ մի լծակ չունի ստիպելու կամ պահանջելու այդ համապատասխան նախարարություններից որևէ բան, որ կարողանա իրականացնել իր վրա դրված պատասխանատվությունը։ Ես կարծում եմ, որ առաջի հերթին մենք պետք է մի հատ այդ ինստիտուցիոնալ այդ process-ին նայենք, որ հասկանանք, եթե այս նախարարությունը դրված է պատասխանատու սրա համար, ինքը դա պետք է լինի վերտիկալ ծրագիր եւ նախարարությունը վերցնի իր ձեռը ամբողջ իրականացման process-ի կոնտրոլը եւ նաեւ ոնց որ
լիդերսվան, հա։ Ինչի եմ սա ասում, որովհետև իհարկե հասկանալի է, որ կրթության նախարարությունը չի ուզում այդ ռեսուրսները, որը իրան տրված է, փոխանցի մյուս նախարարության ոչ թե ֆիզիկական տնօրինության, այլ որոշում ընդունելու մակարդակով այդ տնօրինության տակ։ Չեք կարծում, որ սա խանգարող հանգամանք է եւ առանց սա որևէ կերպ արձագանքելու այս խնդրին, որ լուծում չի լինելու։ Ինչի եմ սա ասում, դուք շատ լավ տեղյակ եք մեր 2011 թվականին, հա, կարծեմ իրականացրեցինք բյուջեի ուրեմն անալիզը ժողովրդագրական հարցերի հետ կապված եւ պարզվեց, որ բոլորը ամբողջ այդ մի ցանկից ընդամենը 11% բյուջեի հատկացումները համապատասխանում են ժողովրդագրական ռազմավարության ծրագրին։ Այսինքն պարզ է, չէ՞, որ 11%-ով հարցը չի լուծվելու։ Եվ դա գալիս էր նաև հիմնական պատճառը դրանից էր, որ այդ վերտիկալ գիծը չկար, ամեն նախարարություն իր համար իր ծրագրերն է անում, ոնց որ ինքը գտնում է պարզ, եւ չկա այդ մի ուղղությունը, որը որ բոլորը պետք է ենթարկվեն այդ մի ուղղությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Ժամանակին, երբ որ ձեր կազմակերպության կողմից իրականացված հետազոտությունը ներկայացվեց ժողովրդագրական բյուջեն, մենք այդ քննարկման շրջանակներում փաստեցինք, որ իսկապես նման խնդիր կա։ Այսօր, երբ որ բացում ենք մեր պետական բյուջեն, եթե փորձենք այդ տեքստում փնտրել ժողովրդագրական բառով, ասենք տեսնել, թե ծրագրերը ինչպիսին են, դուք կհանդիպեք ընդամենը 2 թե 3 անուն։ Եվ դա կգտնեք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բաժնում, առաջինը ծննդյան նպաստ, երկրորդը խնամքի նպաստ։ Ուրեմն ժամանակին կոնկրետ իմ առաջարկն է եղել եւ ես այդպես եմ կարծում եւ սա ասում է ձեզ ներկապահին որպես քաղաքացի Բավաջանյան Վանիկը, ոչ թե ժողովրդագրության բաժնի պետ։ Ես կարծում եմ, հիմա դուք կասեք իսկ ինչու որպես ժողովրդագրության բաժնի պետ չեք ասում, կասեմ շատ պարզ, որտեղ առաջարկություն եղել է։ Մեր ամենամյա պետական ծրագիր էր, որ ուղարկում են կառավարություն, ամեն հաշվետվության հետևում դրված է առաջարկություններ։ Մենք առաջարկել ենք հետևյալը, քանի որ հարգարժան պարոն Մարուքյանի հետ մի քանի տարի իրականացրեցինք պետական բյուջեով իրականացվող ծրագրերի գույքագրում եւ ըստ մակարդակի փորձեցինք դասավորել այդ ծրագրերը, որը ինչ մակարդակի ազդեցություն ունի։ Առաջին մակարդակի վրա բնականաբար բոլոր տեսակի նպաստներն էին, ծննդյան համար տրվող, խնամքի համար տրվող, բոլոր տեսակի։ Ամուսնությունների համար ինչ որ կարող էր խրախուսող հանդիսանալ, թերևս ամուսնությունների հետ կապված այսօր մենակ երիտասարդներին մատչելի բնականն է, որը մասսայական ծրագիր չի եւ հասանելի չի շերտերին։ Երկրորդ մակարդակի վրա եկան առողջապահական հիմնական խոշոր ծրագրերը եւ ես հիշեցի դեպ ձեր երրորդ հարցը վերաբերում է նախադպրոցական ծառայություններին, կփորձեմ պարոն Հայրապետյանի հարցից հետո պատասխանել, նախադպրոցական ծառայությունները եւ վերջապես երրորդ մակարդակի վրա արդեն զանազան տեսակի ծրագրեր, որոնք շատ թույլ ազդեցություններ ունեն, դա վերաբերում է եւ բնակլիմայական այսպես ասած գործոնների, չգիտեմ, մեղմանը, հաղթարմանը, բնության աղտոտում, ճանապարհների կառուցման, իհարկե ճանապարհը շատ լավ է որ կառուցվում է որպես ենթակառույց, բայց ինքը ժողովրդագրական իրավիճակի կոնկրետ ծնելիության վրա ունի երկրորդային, երրորդային ազդեցություն, դա անմիջապես շահառուի վրա չի երևում եւ այլն։ Եվ մենք առաջարկեցինք հետեւյալը։ Եվ առաջարկել ենք նաեւ 12 թվականի ամենամյա պետական ծրագրի հաշվետվողական մասում, որ հարգելի ընկերներ, հորիզոնականությունը մի կողմ դնելու եւ ուղղահայացությունը ապահովելու համար անհրաժեշտ ենք գտնում, որ պետական բյուջեի մեջ իրականացվող սահմաններում շրջանակներում իրականացվող ծրագրերը ամեն նախարարություն իրականացնի հետեւյալ ձևաչափ։ Օրինակ առողջապահության նախարարության կողմից իրականացվող, եթե չեմ սխալվում, 6 միլիարդ դրամից ավելին էր։ Սա անցած տարվա տվյալ էր, հիմա չեմ թարմացրել, եթե սխալվում եմ, խնդրում եմ ուղղեք։ Պետական հավաստագրի մասին էր ծննդօգնության։ Պատկերացրեք, այդքան խոշոր ծրագիրը դրսի նայողի համար հեչ չի երևում, օրինակ ասենք օտարերկրացիա
փորձում է ժողովրդագրական բառով գտնել ծրագիրը եւ չգիտի ընդհանրապես այդ հավաստագիրը ինչի մասին է։ Իր աչքից դա դուրս կմնա։ 0-7 տարեկան երեխաների հետ կապված դա էլ դուրս կմնա, նախադպրոցականը դա էլ դուրս կմնա, այսինքն մնացել է մոտավորապես 7 միլիարդ դրամ արժողությամբ մեր ծննդյան միանվագ նպաստների 7 միլիարդ եմ ասում, այս նոր ավելացրած 2014 թվականի ցուցանիշով մոտավորապես այդքան է գալիս։ Դուք միանգամայն, պարոն Հայրապետյան, ասում եք ճիշտ, այսինքն պետք է ապահովել նաև ուղղահայացությունը։ Ես կարծում եմ, որ ուղղահայացության ապահովման առաջին քայլերը դրվեցին ժողովրդագրական քաղաքականության ռազմավարությամբ առաջին քայլերը։ Երկրորդ քայլը դա ամենամյա պետական ծրագրի շրջանակներում էր, երբ որ մենք իրականացնող նախարարություններից փորձում ենք ստանալ ինֆորմացիան, մարսել եւ հաշվետվության կարգով ներկայացնել կառավարություն, ամեն դեպքում սա այլընտրանք է ապահովում։ Այլ բան է, երբ որ իրականացնող մարմինն է իր հաշվետվությունը ներկայացնում, այլ բան է, երբ որ մենք ենք ներկայացնում։ Օրինակ բերեմ։ Օրինակ թող չթվա, որ կենտրոնացած եմ առողջապահության նախարարության վրա, իրանց կատարած աշխատանքը անգնահատելի է, անուրանալի։ Օրինակ, առողջապահության նախարարությունը թվարկում է, այս ծրագրի շրջանակներում կատարվել է այս, խոսքը օրինակ վերաբերում է մայրամահացությանը։ Բայց ազգային վիճակագրական ծառայությունը Տիկին Գունջանին հրապարակում են տարեկան տվյալներ եւ պարզում է, որ այդ տարի ավելի շատ գումարներ է ներդրվել, բայց մայրամահացության դեպքերը ավելի շատ են։ Իհարկե այդ սպեկտրը բավականին մեծ է, պետք է առնվազն նեղ մասնագետ բժիշկ լինի, որպեսզի բացատրի այդ մայրամահացության դեպքերը, գուցե դրանք որևէ կապ չունեն այդ ծախսերի հետ, բայց ամեն դեպքում մենք այդտեղ տեսնում ենք խնդիր, որպես այլընտրանք փորձում ենք հուշել, ահազանգել, որ տեսեք գումարը շատացել է, բայց մահացածների թիվը դրա հետ միասին շատացել է, այսինքն այստեղ մենք գործ ունենք բանի հետ, որը պետք է տեղի ունենար, թե գործ ունենք ծառայությունների որակի վատացման հետ, մարդկանց պարտականությունների չկատարման հետ եւ այլն։ Նույն նախադպրոցական հետ կապված պետությունը 2011 թվականից առաջին անգամ պետական բյուջեից սկսեց գումարներ ներդնել, իհարկե գումար ներդրվում է որքանով որ ես հիշում եմ ավակ նախադպրոցական տարիք, այսինքն 5-6 տարեկաների վրա, որ պատրաստ են, ասենք, դպրոցական կյանքին։ Նախադպրոցական ծառայություններն ընդլայնվում են, ընդգրկումը նախադպրոցական ծառայությունների ոլորտում ընդգրկում է, տեղի ունենում, սակայն մեզանից որևէ մեկի համար գաղտնիք չի, որ կրկին շարունակում են մանկապարտեզ նախադպրոցական հաստատություններ ընդունվել մեզ հայտնի եղանակներով։ Այդ հաստատությունները դարձան ձրի, մարդկանց ահագին հոսք եղավ, միևնույն ժամանակ երևի ընտանիքներում առաջացել է ծնողների զբաղվածության խնդիր, փորձում են երեխաներին տալ նախադպրոցական հաստատություններ եւ այդ հոսքը բերեց նրան, որ մարդիկ ամիսներով գուցե նաեւ տարով հերթ են կանգնում, որպես օրինակ կարող են բերել մեր բաժնի գլխավոր մասնագետի դեպքը։ Ինքը հետ եկավ երեխայի խնամքի արձակուրդից, 1.5 տարի սպասեց, որ երեխայի համար տեղ բացվի, այդպես էլ չստացվեց, որովհետեւ ինքը գնաց հաջորդ երեխայի արդեն ունենալու եւ այդպես էլ երեխան չընդունվեց։ Ուղղակի տեղի բացակայության պատճառով։ Իսկ ուղղայացության եւս մեկ քայլ միջգերատեսչական հանձնաժողովը, պարոն Հայրապետյան, գուցե կարծում եմ ժամանակին, երբ որ սկսենք աշխատել այդ ձևաչափով, ուղղայացության ապահովմանը նպաստի նաեւ դա, որում ընդգրկված լինեն տարբեր մարմինների երկրորդ դեմքեր, փոխնախարարների մակարդակով գոնե։ Եղավ, շնորհակալություն։ Հա, խնդրեմ։ Մեր երկիրը այսօր ոչ միայն քաղաքական, այլ որակյալ առումով է հասել մի վտանգավոր եզրագծի եւ այդ նպաստը, որ իմ կարծիքով սիմվոլիկ է, դա ավելի շատ կնպաստի սոցիալապես անապահով ընտանիքների երեխա ունենալու հարցին։ Չեք կարծում, որ պետք է նաեւ այլ քաղաքականություն մշակվի, որպեսզի սոցիալապես ապահով ընտանիքները այսօր գնան շատ երեխաներ ունենալու։ Շնորհակալություն Տիկին Մարգարիտա։ Մի առիթով մենք արդեն խոսել ենք, գոնե մեր այսօրվա լսարանում գտնվող ընկերների մի մասը լսել են իմ կարծիքը։ Երրորդ երեխայի գնում է այն մարդը, ում համար այդ գումարը պետք է, եկեք ճիշտ ասենք։ Համաձայն եք։
Համաձայն եք։ Ես կարծում եմ, որ հիմնականում այդ նպաստը հենց սոցիալապես անապահով ընտանիքներին է ոգեշնչում ավելի երեխա ունենալու։ Ես հիմա ասեմ։ Ուրեմն եթե հարցը գնում է սոցիալապես անապահով, առանց որևէ մենք մերոնցով ենք այստեղ։ Հիմա այստեղ թող ձեր բարձրացնի մեկը, որ ասի, որ ինքը սոցիալապես ապահոված է։ Ձեր բարձրացրեք։ Ուրախ եմ ձեր համար։ Ահա, դե տեսեք, օրինակի համար 30 մարդ է նստած, բայց 30-ից 10%-ը ու խոստովան է, ես կարծում եմ թաքնված միլիոնատերերը մեր մեջ չկան։ Հիմա եթե մենք գնում ենք երրորդ երեխային, օրինակի համար ասենք ես կամ բոլոր այն ընկերները, որոնք իրենց համարեցին, ասենք մի խոսքով ոչ որը ամեն տարի 20,000-ով կրճատվում է, ինչպես գիտենք, որ իր հետ բերում է բազմաթիվ ուսուցիչներ, որոնք տարիներով աշխատել են դպրոցում, իրանց կրճատմանը։ Ու բանակի մասին արդեն ասեցի, աշխատուժի մասին բնականաբար էլ չեմ ուզում ասել, որտեղ պարոն Հայրապետյանը շատ է ասել, ասում է Վանիկ, մեր երկիրը դառնալու է ներդրումների համար ոչ գրավիչ։ Բնականաբար համաձայն եմ արդեն իսկ դարձել է, որտեղ Հիմա խնդիրը հետևյալի մեջ է, ես ինքս բազմիցս ասել եմ, որ ես ինքս ինձ երբևիցե իրավունք չեմ վերապահի գիծ անցկացնել մեր հասարակության միջև ըստ շերտերի բաժանել, մանավանդ որ չգիտեմ այդ գիծը որտեղով անցնում։ Ասում են, որ երեխաներ ունենում աղանդավորական ուղղության ընտանիքները, ճիշտ է, կա այդպիսի բան, ասենք մտավոր բավականին լուրջ խնդիրներ ունեցող ընտանիքներում են շատում, էդ էլ կա։ Ձեր ասածը Տիկին Մարգարիտ ավելի շատ բարեհոգեբանական դաշտի մեջ պետք է գտնել, բարեհոգեբանական դաշտի։ Որևէ մեկին այլապես ես չեմ պատկերացնում ստիպել որակելով գիտեք ինչ դուք վատ ապահոված եք երեխաներ մի ունեցեք, որտեղ որակ դուրս չի գա կամ ձեր աղանդավոր է դուրս գալի։ Ես գոնե ինքս անձամբ նման բան չգիտեմ։ Հայաստանի Հանրապետությունում օրենքը, օրենսդրությունը մեկն է եւ գոնե այդ հարցում որևէ սահմանափակում ես չեմ տեսնում։ Բայց խնդիր կա։ Ուղղակի այլ հարց է, որ ես դրա լուծման գործիքը այսօր չեմ պատկերացնում։ Եվ ընդ որում այդ բնագավառում ցանկացած հապշտապ քայլ ինքը կարող է ունենալ լրիվ հակառակ էֆեկտ, հիասթափություններ։ Շնորհակալություն, ուրիշ։ Ոնց որ թե այլ հարցեր չունենք, շնորհակալություն պարոն Բաբաջանյան։ Ես փորձեմ շատ կարճ եզրափակեմ այսօրվա մեր հանդիպումը։ Առաջինը շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր մասնակիցներին ներկայացումների համար, սա այսպես ասած առաջի ծիծեռնակներ եւ մենք պլաններ ունենք կփորձենք նման հանդիպումները դարձնել տարեկան եւ ավելի ընդլայնել եւ գեոգրաֆիան եւ թեմատիկայի առումով, որը կնպաստի թե նոր գաղափարների ծնունդին եւ նաեւ մեր տեղական գիտական մտքի զարգացմանը այս ոլորտում։ Սա առաջինը, շնորհակալություն եւս մեկ անգամ բոլոր ներկայացողներին եւ հատուկ շնորհակալություն ժամանակի մեջ տեղավորվելու համար։ Մենք այսօր ինչ գիտեմ, ինչը լավ չարեցինք, բայց դա լավ արեցինք։ Երկրորդը ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ թիմին, որ աշխատեց եւ այս ամբողջ աշխատանքները կատարեց, Աննային եւ Արաքսային հիմնականում շնորհակալություն։ Եվ երրորդը ուզում եմ ասել, որ մենք բոլոր այս բնականաբար նյութերը կտպագրենք մի ամսվա երևի, կես ամսվա ընթացքում եւ կփորձենք տարածել բոլոր հնարավոր տարբերակներով եւ օգտագործելով նաեւ այդ քաղաքական
գործիքը միջգերատեսչական հանձնաժողով կփորձենք այս գաղափարները նաև օգտագործել այդ միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքներում, որպեսզի եթե մենք ուզում ենք մշակել քաղաքականություններ, ապա այդ քաղաքականությունները լինեն հիմնված որոշակի տվյալների եւ որոշակի վերլուծությունների վրա։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել պարոն Բաբաջանյանի առաջարկը, որ մենք բաց ենք քննարկման եւ համագործակցության, շատ ուրախ կլինենք, եթե մենք կարողանանք հետագայում համագործակցություն ծավալել նոր թեմաների, նոր հետազոտությունների, նոր գիտական մտքի զարգացման բնագավառում եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորին, ով որ ամենաշատ դիմացկուններ։ Այսքանը երևի շնորհակալություն մինչեւ մյուս հանդիպումը։